Դեյլ Քարնեգի. Ինչպես ձեռք բերել բարեկամներ և ազդեցություն ունենալ մարդկանց վրա։ Երրորդ մաս. 12 կանոն, որոնց կատարումը թույլ է տալիս մարդկանց հակել ձեր տեսակետին։ Գլուխ առաջին. Վիճաբանության ժամանակ հաղթողներ չեն լինում։ Պատերազմի ավարտից անմիջապես հետո, մի անգամ երեկոյան Լոնդոնում ես չափազանց արժեքավոր դաս ստացա։ Այդ ժամանակ ես Սր Ռոս Սմիթի մենեջերն էի։ Պատերազմի ժամանակ Ռոսը Պաղեստինում մարտնչած ավստրալիական աս օդաչու էր, իսկ խաղաղության հռչակումից հետո նա զարմացրեց ողջ մարդկությանը 30 օրում անցնելով երկրագնդի կեսը։ Նրանից առաջ դեռ ոչ ոք չէր փորձել կատարել այդպիսի սխրանք։ Դա հսկայական սենսացիա առաջացրեց։ Ավստրալիական կառավարությունը Սմիթին հանձնեց $50,000, Անգլիայի թագավորը նրան ազնվականի կոչում շնորեց, և մի որոշ ժամանակ անց նա դարձավ բրիտանական դրոշի ներքո գտնվող ամենահայտնի մարդը, բրիտանական կայսրության Լինդբերգը։ Մի երեկո ես ներկա էի Սր Ռոսի պատվին տվող ճաշկերույթին, և ճաշի ժամանակ իմ սեղանակիցը պատմեց հետևյալ մեջբերման վրա հիմնված մի զվարճալի պատմություն։ Աստվածությունն ավարտին է հասցնում մեր ձեռնարկները, անկախ մեր որոշումներից։ Պատմողը նշեց, որ այդ մեջբերումն աստվածաշնչից է։ Նա սխալվում էր, ես դա գիտեի, ես դա ստույգ գիտեի։ Այդտեղ չնչին տարակույս անգամ չէր կարող լինել, և դրա համար էլ, ձգտելով սեփական նշանակալիության գիտակցությունս ամրապնդել և ցույց տալ իմ գերազանցությունը, ինքս ինձ նշանակեցի անկոչ և անցանկալի դատավոր, անհրաժեշտ համարելով ուղղել նրա սխալը։ Վերջինս համառորեն իրենն էր պնդում։ Ինչ, Շեքսպիրից, չի կարող պատահել, անհեթեթություն է, այդ մեջբերումն աստվածաշնչից է, և ինքը դա հաստատ գիտի։ Նա նստել էր իմ աջ կողմում, իսկ ձախում վաղեմի իմ բարեկամ Ֆրենկ Հեմոնդն էր։ Հեմոնդը երկար տարիներ զբաղվել էր Շեքսպիրի ուսումնասիրությամբ։ Այդ պատճառով էլ պատմողը և ես պայմանավորվեցինք այդ հարցի լուծումը հանձնել Հեմոնդին։ Վերջինս ուշադրությամբ լսեց մեզ, սեղմեց ոտքս և ասաց. «Դեյլ, դուք սխալվում եք, այդ պարոնն իրավացի է, մեջբերումն իսկապես աստվածաշնչից է»։ Երեկոյան, երբ մենք միասին տուն էինք վերադառնում, Հեմոնդին ասացի. «Ֆրենկ, չէ՞ որ դու գիտեիր, որ այդ մեջբերումը Շեքսպիրից է»։ «Դե իհարկե», պատասխանեց նա. «Համլետ, 5-րդ գործողություն, 2-րդ պատկեր»։ Բայց մենք, թանկագին Դեյլ, տոնական երեկոյի հյուրեր էինք, ինչու ապացուցել մարդուն, որ նա իրավացի չէ։ Միթե դա կստիպի նրան ձեզ լավ վերաբերվել։ Ինչու նրան հնարավորություն չտալ փրկելու իր հեղինակությունը։ Նա ձեր կարծիքը չէր հարցնում, նա դրա կարիքը չուներ։ Ուրեմն ինչու վիճել նրա հետ։ Միշտ խուսափեք սուր անկյուններից։ Միշտ խուսափեք սուր անկյուններից։ Այն մարդը, որ ասել է այս խոսքերը, արդեն կենթանի չէ, բայց ինձ տված նրա դասը պահպանել է իր գործնեությունը մինչև օրս։ Այդ դասն ինձ համար չափազանց անհրաժեշտ էր, որովհետև ես անուղելի վիճող էի։ Պատանեկության տարիներին վիճում էի եղբորս հետ ցանկացած առիթով։ Քոլեջում ուսումնասիրեցի դրամաբանություն և փաստարկման արվեստ և մասնակցեցի բանավեճի մրցույթների։ Ավելի ուշ Նյու Յորքում ես դասավանդում էի բանավիճելու փաստարկումներ օգտագործելու արհեստը, և միաժամանակ, որքան էլ ամոթալի է այդ խոստովանելը, պատրաստվում էի այդ հարցերի վերաբերյալ գիրք գրել։ Այն ժամանակից ի վեր ես լսել և քննադատական վերլուծության եմ ենթարկել հազարավոր բանավեճային ելույթներ, ինքս եմ դրանց մասնակցել և հետևել նրանց արդյունքներին։ Այդ ամենի հետևանքով եկա այն եզրակացության, որ աշխարհում գոյություն ունի վեճում հաղթելու միայն մի միջոց։ Դա նրանից խուսափելն է։ Խուսափեք վեճերից, ինչպես կաշխատեք փրկվել երկրաշարժից կամ բոժոժավոր օձի հետ հանդիպումից։ 10 վեճից 9-ն ավարտվում է նրանով, որ մասնակիցներից յուրաքանչյուրը առաջվանից ավելի շատ է համոզվում իր բացարձակ իրավացիության մեջ։ Վիճաբանության ժամանակ հաղթողներ չեն լինում։ Չեն լինում, որովհետև եթե դուք վիճում եք, պարտվել եք, նշանակում է պարտվել եք, իսկ եթե հաղթել եք, ապա նույնպես պարտվել եք։ Ինչու՞։ Ենթադրենք, թե դուք հաղթանակ եք տարել ձեր զրուցակցի հանդեպ, ջարդուփշուր եք արել նրա փաստարկները և ապացուցել, որ նա խելքը գլխին չէ։ Հետո ինչ, դուք ձեզ հիանալի կզգաք, իսկ նա, դուք ստիպել եք նրան զգալ ձեր գերազանցությունը,
դուք վիրավորել եք նրա ինքնասիրությունը, նա կվշտանա ձեր հաղթանակով, բայց չէ որ մարդը, որին համոզել են հակառակ իր կամքի, նույնիսկ ակամա չի հրաժարվի իր կարծիքից։ Penn Mutual Life Insurance Company-ի ապահովագրական ընկերությունը իր գործակալների համար հաստատել է մի խիստ կանոն. Մի վիճեք. Վաճառելու իսկական արվեստը վեճում չի կայանում։ Այն նույնիսկ հեռավոր ձևով վեճ չի հիշեցնում։ Այդ ձևով մարդուն համոզել անհնարին է։ Ահա ձեզ մի օրինակ։ Մի քանի տարի առաջ իմ խմբերից մեկն ընդունվեց Պատրիկ Օհեյր անունով կռվարար մի իռլանդացի։ Նա քիչ կրթված մարդ էր, բայց որքան էր սիրում վեճերի մեջ մտնել։ Ժամանակին նա աշխատել էր որպես վարորդ եւ եկել էր ինձ մոտ, որովհետեւ անհաջող կերպով փորձում էր զբաղվել բեռնատար ավտոմեքենաների առևտրով։ Նրան տված մի քանի հարցերի միջոցով ես պարզեցի այն փաստը, որ նա մշտապես վիճում է հատկապես նրանց հետ, ում հետ աշխատում է առևտուրանել եւ վերջիներիս տրամադրում է իր դեմ։ Եթե պոտենցիալ գնորդը որևէ անհարգալից բան էր ասում պատի առաջարկած բեռնատարների մասին, նա մոլեգնում էր եւ անմիջապես հարցակվում գնորդի վրա։ Այդ օրերին վեճերի ժամանակ հաճախ վերջին խոսքը պատն էր ասում։ Հետագայում նա ինձ ասաց. «Որևէ մեկի առանձնասենյակից դուրս գալիս հաճախ ինքս ինձ ասում եմ. Դե, ես ցույց տվեցի այդ տիպին»։ Ճիշտ է, նրան մերկացրի, բայց դրա փոխարեն ոչինչ չվաճառեցի։ Իմ առաջին խնդիրը ոչ թե այն էր, որ Պատրիկ Օհեյրին լավ խոսել սովորեցնեմ, նախ անհրաժեշտ էր սովորեցնել ձեռնպահ մնալ խոսակցություններից եւ խուսափել բանավեճերից։ Ներկայումս Օհեյրը Նյու Յորքի Time Mister Company ֆիրմայի լավագույն առևտրական գործակալներից է։ Ինչպես հաջողվեց նրան հասնել այդ բանին։ Ահա թե ինչ է պատմում այդ մասին ինքը։ Այժմ եթե մտնում եմ գնորդի առանձնասենյակ եւ նա ասում է, ինչ Ուիթյան Բեռնատար, դա անպետք բան է։ Ես այն զրիել չեմ վերցնի։ Ես պատրաստվում եմ գնել այսինչի Բեռնատարը։ Ես պատասխանում եմ։ Լսեք, բարեկամս, այնինչի Բեռնատարը լավ մեքենա է։ Եթե դուք գնեք այնինչի Բեռնատարը, չեք սխալվի։ Այդ բեռնատարները պատրաստվում են մի հիանալի ֆիրմայի կողմից եւ վաճառվում են լավ մարդկանց միջոցով։ Այդ ժամանակ նա ոչինչ չունի ասելու, վիճելու առիթ չկա։ Եթե նա հայտարարում է, որ այնինչի Բեռնատարը ամենալավ մեքենան է, իսկ ես հաստատում եմ, որ դա հենց այդպես է, նա ստիպված է կանգ առնել։ Նա չի կարող ամբողջ օրը կրկնել, որ դա ամենալավ մեքենան է, եթե ես նրա հետ համաձայնեմ։ Այնուհետև մենք դադարում ենք խոսել այնինչի մասին, եւ ես սկսում եմ պատմել Ուայթյան Բեռնատարների արժանիքների մասին։ Մի ժամանակ այդպիսի փոխադարձ հայոյանքն ինձ կատաղեցնում էր։ Ես սկսում էի վիճել, ընդդիմախոսել այնինչի Բեռնատարների արժանիքներին, եւ որքան շատ էի հայհոյում նրանց, այնքան ավելի շատ էր գովաբանում վերջիններին իմ պոտենցիալ գնորդը, իսկ որքան շատ էր ինքը նրանց գովաբանում, այնքան ավելի շատ էր ինքն իրեն հավատում իմ մրցակցի արտադրանքի արժանիքների մեջ։ Այժմ երբ հետ եմ նայում, ապշում եմ, թե ինչպես է ինձ ընդհանրապես հաջողվել որևէ բան վաճառել։ Ես երկար տարիներ եմ վատնել վիճաբանությունների ու կռիվների վրա։ Հիմա բերանս փակի տակ եմ պահում, դա փոխհատուցվում է։ Ձեր իմաստուն Բեն Ֆրանկլին ասում էր. «Եթե վիճում եք, գրգռվում եւ հակաճառում, դուք երբեմն կարող եք հաղթանակ տանել, սակայն այդ հաղթանակը անիմաստ կլինի, քանզի դուք երբեք ձեռք չեք բերի ձեր հակառակորդի բարեհաճությունը»։ Այդ պատճառով ինքներդ որոշեք, թե ինչ կնախընտրեք. ձևական ցուցադրական հաղթանակ, թե բարեհաճ վերաբերմունք։ Միևնույն ժամանակ եւ մեկին եւ մյուսին հասնելը հազվադեպ է հաջողվում։ Բոստոն տրենսկոպիտ ամսագրում մի անգամ տպագրված էր բազմիմաստ մի բանաստեղծություն։ Աստ հանգչի մարմինն Ուլիամ Ջեյի, սեփական անձի իրավացիության կրքոտ պաշտպանի, իրավացի էր նա թե անիրավ, մահն ամենևին այդ հաշվի չառավ։ Դուք կարող եք իրավացի լինել, բացարձակորեն իրավացի, ապացուցելով ձեր տեսակետը, սակայն զրուցակցին համոզելու ձեր բոլոր փորձերը հավանաբար կմնան նույնքան անիմաստ, որքան եթե դուք սխալված լինեիք։ Ուիլյամ Ջ. Մակադուն, Վուդրո Վիլսոնի վարչակազմում ֆինանսների նախարար, պնդում էր, որ իր բազմամյա ակտիվ քաղաքական գործնեության շնորհիվ նա յուրացրեց, որ անկիշտ մարդուն հաղթել փաստարկների օգնությամբ հնարավոր չէ։ Անկիշտ մարդուն, դա չափազանց մեղմ է ասած։ Պարոն Մակադու, իմ փորձն ասում է, որ խոսքային մենամարտում ցանկացած մարդու
անկախ նրա մտավոր զարգացումից, գրեթե անհնար է ստիպել փոխել իր կարծիքը։ Օրինակ, եկամտահարկի գծով խորհրդատու Ֆրեդերիկ Ս. Փարսոնսը մի ամբողջ ժամ վիճում և հակառակվում էր պետական հարկային տեսչի հետ։ Խոսքը 9000 դոլար գումարի մասին էր։ Փարսոնսը պնդում էր, որ այդ 9000-ը փաստորեն անհուսալի պետք է, որը երբեք իրեն չի վերադարձվի, և որ այդ գումարը պետք չէ հարկի տակ դնել։ Անհուսալի պարտք, ինչպես չէ, ընդիմացավ տեսուչը, հարկը պետք է վճարվի։ Տեսուչը սառնարյուն, մեծամիտ և համառ մարդ էր, ավելացրեց Փարսոնսը, պարապունքների ժամանակ շարադրելով այդ պատմությունը։ Նրան խելքի բերելու և փաստերով համոզելու փորձերը ժամանակի զուր կորուստ էին, որքան շատ էինք վիճում, այնքան ավելի էր համառում։ Այդ ժամանակ ես որոշեցի խուսափել հետագա վեճերից, թեման փոխել և նրան որևէ հաճելի բան ասել։ Եվ ես ասացի. «Մտածել է պետք»։ Դա շատ ճնշին հարց է, իսկապես կարևոր և դժվար խնդիրների համեմատությամբ, որոնք դուք ստիպված եք լինում լուծել։ Ես ինքս ուսումնասիրել եմ հարկային խնդիրները, սակայն իմ գիտելիքները ստացել եմ գրքերից, իսկ ձերը հիմնված են անմիջական գործնական փորձերի վրա։ Ժամանակ առ ժամանակ ես ափսոսում եմ, որ իմ աշխատանքը նման չէ ձերին։ Ես շատ բան կսովորեի։ Իմ յուրաքանչյուր բառն անկեղծ էր։ Այդ ժամանակ տեսուչը բասկաթոռի մեջ ուղղվեց, հետ ընկավ և սկսեց մանրամասնորեն խոսել իր աշխատանքի մասին և իր մերկացած ճարպիկ խարդախությունների մասին։ Հետզհետե նրա տոնը դարձավ բարեկամական, և շուտով նա արդեն ինձ իր երեխաների մասին էր պատմում։ Գնալիս նա հայտնեց, որ դեռ կմտածի իմ գործերի մասին և մի քանի օր հետո ինձ կհայտնի իր որոշումը։ Երեք օր անց նա եկավ ինձ մոտ գրասենյակ և հայտնեց, որ որոշել է թողնել իմ հարկային հայտարարությունը հենց այն տեսքով, ինչպես որ հանձնել եմ։ Այդ հարկային տեսուչը հանդես բերեց ամենասովորական մարդկային թուլություններից մեկը։ Նրան անհրաժեշտ էր ձեռք բերել սեփական նշանակալիության զգացում, և քանի դեռ Փարսոնը նրա հետ վիճում էր, նա ուներ այդպիսի զգացողություն, հաստատելով իր հեղինակությունը անառարկելի հայտարարությունների օգնությամբ։ Բայց հենց որ նրա նշանակալիությունը ճանաչում ստացավ, վեճն ավարտվեց, և նա հնարավորություն ունեցավ անկեղծորեն խոսելու սեփական անձի մասին, ինչպես նաև կարեկցանք և բարյացկամություն ցուցաբերելու։ Նապոլեոնի պալատական շքախմբի գլխավոր սպասավոր Կոնստանտը Ժոզեֆինայի հետ հաճախ բիլիարդ էր խաղում։ Իր հիշողություններ Նապոլեոնի անձնական կյանքից գրքի առաջին հատորում Կոնստանտն ասում է. «Չնայած ես վատ չէի խաղում, բայց ինձ միշտ հաջողվում էր նրան հնարավորություն տալ ինձ հաղթելու, որն անչափ դուր էր գալիս վերջինիս»։ Եկեք խորապես յուրացնենք Կոնստանի մեզ տված ցմահ դասը։ Թույլ տանք մեր այցելուներին, սիրելիներին, ամուսիններին և կանանց հաղթել այն մանր վեճերում, որոնք կարող են ծագել մեր միջև»։ Բուդդան ասել է. «Ատելությունը կարելի է վերջ տալ ոչ թե ատելությամբ, այլ միայն սիրով»։ Իսկ թյուրիմացությունը վերջ տալ կարելի է ոչ թե վիճաբանությամբ, այլ միայն տակտով, դիվանագիտությամբ, բարյացկամությամբ և զրուցակցի տեսակետը հասկանալու կարեկցական ձգտմամբ։ Լինկոլնը մի անգամ հանդիմանեց երիտասարդ մի սպայի այն բանի համար, որ նա ուժեղ ընդհարվել էր ընկերոջ հետ։ «Ոչ մի մարդ, որ համակված է իր ընդունակությունները լավագույն ձևով օգտագործելու որոշումով», ասաց Լինկոլնը, «չի կարող անձնական վեճերի վրա ժամանակ վատնել, բայց առավել ևս նա չի կարող իրեն թույլ տալ տանել այդպիսի վեճերի հետևանքները, որոնք առաջացնում են տրամադրության անկում և ինքնատիրապետման կորուստ. զիջեք այն լուրջ բաներում, որոնցից դուք և ձեր հակառակորդը օգտվում եք կատարելապես հավասար իրավունքներով, և զիջեք մանր բաներում, նույնիսկ եթե դուք լիովին իրավացի եք. ավելի լավ է ճանապարհը զիջեք շանը, քան պնդելով սեփական իրավացիությունը թույլ տաք, որ նա կծի ձեզ. նույնիսկ եթե սպանեք շանը, միևնույն է, կծածը կմնա»։ Այսպիսով առաջին կանոնն այսպիսին է. «Վեճում հաղթելու միակ միջոցը նրանից խուսափելն է»։ Գլուխ երկրորդ. Թշնամիներ ձեռք բերելու ստույգ միջոց. ինչպես խուսափել դրանից։ Սպիտակ տանը եղած տարիներին Թեոդոր Ռուզվելտը մի անգամ խոստովանեց, որ եթե ինքը 100 դեպքերից 75-ում իրավացի լիներ, ապա դրանից ավելի լավ բան չէր ցանկանա։ Եթե դա այն առավելագույնն է, որ կարող էր հուսալ 20-րդ դարի ամենավաստակավոր մարդկանցից մեկը,
ապա ինչ կարելի ասել մեր մասին։ Եթե կարող եք վստահ լինել ձեր արդարացիության մեջ, թեկուզ և 100 դեպքից 55-ում, ապա կարող եք հաստատվել Wall Street-ում օրը $1,000,000 վաստակել, ձեզ համար զբոսանավ գնել և ամուսնանալ երկչուհու հետ։ Իսկ եթե վստահ չեք ձեր արդարացիության մեջ նույնիսկ 100 դեպքից 55-ում, ապա ինչու պետք է ուրիշներին ասենք, որ նրանք իրավացի չեն։ Դուք կարող եք մարդուն հասկացնել, որ նա իրավացի չէ հայացքով, ինտոնացիայով կամ որևէ շարժումով ոչ պակաս պերճախոս կերպով, որքան բարերով, սակայն եթե նրան ասում եք, որ իրավացի չէ, ապա դրանով կստիպեք արդյոք նրան համաձայնել ձեզ հետ։ Երբեք, քանի որ դուք ուղակի հարված հասցրիք նրա բանականությանը, նրա ողջամտությանը, նրա ինքնասիրությանը և սեփական արժանապատվության զգացմանը։ Դա միայն պատասխան հարված հասցնելու, բայց ոչ բոլորովին կարծիքը փոխելու ցանկություն կառաջացնի։ Դրանից հետո կարող եք նրա գլխին թափել Պլատոնի կամ Իմանուել Կանտի ողջ դրամաբանությունը, սակայն համոզել նրան ձեզ չի հաջողվի, քանի որ վիրավորել եք։ Երբեք ձեր խոսքը մի սկսեք հետևյալ հայտարարությամբ. «Ես ձեզ կապացուցեմ այս և այն»։ Դա վատ է։ Դա հավասարազոր է նրան, եթե ասեք. «Ես ձեզնից ավելի խելացի եմ, ես պատրաստվում եմ ձեզ ինչ-որ բան ասել և ստիպել, որ փոխեք ձեր կարծիքը»։ Դա մարտահրավեր է։ Դա ձեր զրուցակցի մոտ առաջացնում է ներքին դիմադրություն և ձեզ հետ մարտնչելու ցանկություն, մինչև ձեր վեճը սկսելը։ Մարդկանց համոզելը դժվար է նույնիսկ ամենաբարենպաստ պայմաններում։ Ուրեմն ինչու ավելորդ դժվարություններ ստեղծել, ինչու իրեն դնել ոչ շահավետ դրության մեջ։ Եթե մտադրվել եք ինչ-որ բան ապացուցել, թող այդ մասին ոչ ոք չիմանա։ Արեք դա այնքան նրբորեն, այնքան վարպետորեն, որ ոչ ոք այդ չզգա։ Մարդկանց պետք է սովորեցնել այնպես, ասես նրանց չեք սովորեցնում, և անծանոթ բաները պետք է նրանց մատուցել մոռացվածների նման։ Լորդ Չեստերֆիլդը մի անգամ ասաց իր որդուն. «Եղիր ուրիշներից իմաստուն, եթե կարող ես, բայց մի ասա նրանց այդ մասին»։ Ներկայումս ես արդեն չեմ հավատում գրեթե ոչինչի, ինչին հավատում էի 20 տարի առաջ, եթե չհաշվենք բազմապատկման աղյուսակը, բայց դրան էլ եմ սկսում կասկածել, երբ կարդում եմ Էյնշտեյնի մասին։ Եվս 20 տարի անց ես հնարավոր է, որ չհավատամ նրան, ինչ գրել եմ այս գրքում։ Հիմա ես արդեն ոչ մի բանում այնքան համոզված չեմ, ինչպես համոզված էի անցյալում»։ Սոկրատեսը հաճախ էր Աթենքի իր աշակերտներին ասում. «Ես միայն այն գիտեմ, որ ոչինչ չգիտեմ»։ Այսպես ուրեմն, ես չեմ կարող ուսալ, որ Սոկրատեսից ավելի խելացի կլինեմ։ Դրա համար էլ դադարել եմ մարդկանց ասել, որ նրանք իրավացի չեն, և գտնում եմ, որ այդպիսի գործելակերպը արդարացնում է իրեն։ Եթե մեկնու մեկը հայտարարություն է անում, որը դուք սխալ եք համարում, այո, նույնիսկ եթե գիտեք, որ այն սխալ է, ապա ավելի լավ չի լինի սկսել այսպես. «Ով կմտածեր»։ Իսկ ես այդպես էի կարծում, հնարավոր է, որ ես սխալվում եմ, ինձ հետ դա հաճախ է պատահում, իսկ եթե սխալվում եմ, ուզում եմ, որ ինձ ուղեն, եկեք ստուգենք փաստերը»։ Այնպիսի արտահայտությունները ինչպիսիք են. «Հնարավոր է, որ ես սխալվում եմ»։ «Ինձ հետ դա հաճախ է պատահում»։ «Եկեք ստուգենք փաստերը»։ Ունենում են մոգական, տարածիորեն մոգական ազդեցություն։ Աշխարհում ոչ ոք երբեք չի առարկի, եթե դուք ասեք. «Հնարավոր է, որ ես սխալվում եմ»։ «Եկեք ստուգենք փաստերը»։ Հենց այդպես էլ վարվում են գիտնականները։ Մի անգամ հարցազրույց էի վարում Ստեֆանոսի հայտնի հետազոտողի և գիտնականի հետ, որը 11 տարի ապրել էր Բևեռային շրջանում և 6 տարի սնվել էր բացառապես մսով և ջրով։ Նա ինձ պատմում էր իր մի գիտական փորձի մասին, և ես հարցրի, թե դրանով նա ինչ է փորձում ապացուցել։ Ես երբեք չեմ մոռանա նրա պատասխանը։ Նա ասաց. «Գիտնականը երբեք չի փորձում որևէ բան ապացուցել. նա ջանում է միայն փաստերը նշել»։ Դուք կցանկանայիք գիտականորեն մտածել, այնպես չէ։ Ուրեմն այսպես. այդ անել ձեզ ոչ ոք չի խանգարում, բացի հենց ձեզնից։ Դուք երբեք տհաճ իրավիճակի մեջ չեք ընկնի, եթե ընդունեք, որ կարող եք սխալվել։ Այսպիսով դուք վերջ կտակ վիճաբանությանը և կդրթեք ձեր զրուցակցին լինել ոչ պակաս անաչառ, անկեղծ և անվոխակալ, քան դուք ինքներդ եք։ Նա ցանկություն կունենա ընդունել, որ ինքը նույնպես կարող է սխալվել։ Եթե դուք հաստատ գիտեք, որ տվյալ անձնավորությունն իրավացի չէ, և ուղղակիորեն ասեք նրան այդ մասին, ապա ինչ տեղի կունենա։
Թույլ տվեք բերել հետևյալ կոնկրետ օրինակը։ Վերջերս Նյու Յորքցի երիտասարդ փաստաբան Սն ելույթ էր ունենում բավական լուրջ գործերում։ Լյուստ Գարդենն ընդդեմ Fleet Corporation-ի, ԱՄՆ-ի գերագույն դատարանի նիստում։ Խոսքը դրամական մեծ գումարի եւ իրավաբանական կարևոր հարցի մասին էր։ Նրա ելույթի ժամանակ գերագույն դատարանի անդամներից մեկը հարցրեց. Հայցային վաղեմության օրենքը ծովակալություններում նախատեսում է 6 տարվա ժամկետ, ճիշտ է։ Սն կանգ առավ, մի րոպե նայեց դատարանի անդամներին, իսկ հետո կտրուկ ասաց. Ձերդ արժանապատվություն։ Ծովակալությունում հայցային վաղեմության մասին օրենք չկա։ Դատարանում լռություն դիրեց։ Հիշում է Սն պատմելով այդ դեպքի մասին Սուին գրքի հեղինակի խմբերից մեկին։ Ջերմաստիճանը դահլիճում ընկավ, կարծես թե մինչև 0։ Ես իրավացի էի։ Դատարանի անդամը սխալվել էր, եւ ես նրան այդ մասին ասացի։ Բայց արդյոք դա նրան բարեկամաբար դրամադրեց։ Ոչ։ Ես հիմա էլ կարծում եմ, որ օրենքն իմ կողմն էր։ Գիտեմ նաեւ, որ ելույթ է ունենում ավելի լավ, քան երբևիցե անցյալում։ Բայց դատարանին համոզել ինձ չհաջողվեց։ Ես սարսափելի սխալ թույլ տվեցի շատ փորձառու հանրաճանաչ մարդուն ասելով, որ նա իրավացի չէ։ Միայն քչերն են տրամաբանորեն մտածում։ Մենք մեծ մասամբ կողմնապահ ենք, նախատրամադրված, վարակված կարծիքներով, խանդով, կասկածամտությամբ, վախով, նախանձով եւ գոռոզամտությամբ։ Եվ քաղաքացիներից շատերը չեն ցանկանում փոխել իրենց կարծիքը կրոնի, իրենց սանրվածքի, կոմունիզմի եւ Քլարկ Գեյբի մասին։ Այդ պատճառով էլ, եթե դուք հակում ունեք մարդկանց ասելու, որ իրենք իրավացի չեն, խնդրեմ ամեն առավոտ նախաճաշից առաջ ծնկաչոք կարդացեք պրոֆեսոր Հարվի Ռոբինսոնի չափազանց ուսանելի մտածողության ձևավորումը գրքից ներոհիշյալ քաղվածքը։ Երբեմն պատահում է, որ մենք փոխում ենք մեր կարծիքն առանց որևէ դիմադրության կամ ուժեղապրումների, բայց բավական է, ինչ որ մեկը մեզ ասի, որ իրավացի չենք, անմիջապես վրթովում ու գազազում ենք։ Մենք չափազանց ամփույթ ենք մեր համոզմունքների ձևավորման հարցում, բայց հենց որ ինչ որ մեկը փորձում է դրանք մեզնից խլել, համակվում ենք դրանց հանդեպ չարթարացված բուրըն սիրով։ Բոլորովին ակնհայտ է, որ մեզ համար թանկ են ոչ թե իրենք գաղափարները, այլ մեր ինքնասիրությունը, որին վտանգ է սպառնում։ Իմ բառը կենցաղային գործերում ամենակարևոր բառն է, և իմաստության հիմունքները պատվիրում են ինչպես հարկն է հաշվի նստել նրա հետ։ Այն ունի նույն ուժը, եթե ասելիս լինենք իմ ճաշը, իմ շունը, իմ տունը, կամ թե իմ հայրը, իմ երկիրը, իմ ժամացույցը սխալ է աշխատում, կամ որ մեր մեքենան մաշված է, այլ նաև այն հաստատումից, որ մեր պատկերացումները Մարսի ջրանցքերի էպիկետ անվան արտասանության Սալիցիլա թթվի բուժական հատկությունների կամ Սարագոնի թակավորության ժամանակաշրջանի մասին վերանայման կարիք են զգում։ Մենք ցանկանում ենք շարունակել հավատալ այն բանին, ինչը սովոր ենք ընդունել որպես իրականություն, եւ դժգոհությունը, որն առաջացնում է մեզ մոտ ձևավորված ցանկացած կարծիքի արդարացիությունը կասկածելուց, դրդում է մեզ փնտրել ամեն տեսակ արդարացումներ դրանցից կարճելու համար։ Արդյունքում մեր այսպես կոչված հիմնավորումը հանգում է փաստերի որոնման, որը մեզ թույլ կտա հետագայում նույնպես հավատալ նրան, ինչին հավատում ենք ներկայումս։ Մի անգամ ես տան ներքին ձևավորմամբ զբաղվող մի նկարչի պատվիրեցի, տանս համար ծանր վարակույրներ, երբ հաշիվը ստացա, շունչս կտրվեց։ Մի քանի օր հետո ինձ այցելեց իմ բարեկամուհիներից մեկը, որն ուշադրություն դարձրեց վարակույրների վրա։ Երբ գնի մասին ասացի, նա ձայնի հանդիսավոր տոնով բացականչեց. «Ինչ»։ Դա սարսափելի է, վախենում եմ, որ նա ձեզ կողոպտել է։ Ճիշտ է։ Այո, նա ճիշտ ասաց, բայց ոչ քչերն են սիրում իրենց համար տհաճ ճշմարտությունը։ Այդ պատճառով էլ ես, ինչպես հատուկ է մարդուն, փորձեցի պաշտպանվել եւ հայտարարեցի, որ ամենալավ բանը միշտ չէ, որ մեզ վրա ամենից էժան է նստում, եւ որ միշտ հնարավոր չէ հուսալ բարձրորակ գեղարվեստական արտադրանք ստանալ էժանագին ապրանքների խանութների գնով եւ այլն եւ այլն եւ այլն։ Հաջորդ օրն ինձ մոտ անցավ մեկ այլ բարեկամուհի, հիացավ իմ վարակույրներով, բռնկվեց ոգևորությամբ եւ ափսոսանք հայտնեց, որ չի կարող իրեն թույլ տալ գնել այդպիսի հիանալի արվեստի ստեղծագործություններ իր տան համար։
Այս անգամ իմ վերաբերմունքը բոլորովին այլ էր։ Դա ճիշտ ասած, ասացի ես, ինքս էլ չեմ կարող ինձ թույլ տալ։ Ես շատ թանկ եմ վճարել և ափսոսում եմ, որ պատվիրել եմ։ Երբ մենք իրավացի չենք, կարող ենք ինքներս մեզ խոստովանել այդ։ Իսկ եթե մեզ մոտենան նրբորեն և պատշաճ կերպով, ապա ընդունակ ենք դա խոստովանել նաև ուրիշներին և հպարտանալ մեր անկեղծությամբ և լայն հայացքներով։ Բայց միայն ոչ այն դեպքում, երբ որևէ մեկը ուժով աշխատում է մեր կերակրափողը խցկել դժվարամարս փաստ։ Հորացիոս Գրիլին, քաղաքացիական պատերազմի ժամանակաշրջանի ամենահայտնի ամերիկյան հրատարակիչը, կտրականապես դեմ էր Լինկոլնի քաղաքականությանը։ Նա գտնում էր, որ փաստերի, ծաղրի ու վիրավորանքների օգնությամբ կարող է ստիպել Լինկոլնին համաձայնել իր հետ։ Նա այդ անողոք պայքարը վարում էր ամսեամիս, տարեց տարի։ Հենց նա գրեց չար, խայթող, ծաղրական հոդվածը լի պրեզիդենտի հանդեպ անձնական հարցակումներով նույն այն երեկոյան, երբ վերջինիս գնդակահարեց Բութը։ Բայց արդյոք այդ մարդը չարությամբ ստիպեց Լինկոլնին համաձայնել Գրիլիի հետ։ Բոլորովին էլ ոչ։ Ծաղրը և վիրավորանքները երբեք դրան չեն հասցնում։ Եթե ցանկանում եք հրաշալի խորհուրդներ ստանալ, թե ինչպես վարվել մարդկանց հետ և կատարելագործել ձեր անձնական հատկությունները, կարդացեք երբևիցե գրված ամենահետաքրքիր կյանքի պատմություններից մեկը՝ Բենջամին Ֆրանկլինի «Ինքնակենսագրականը», ամերիկյան գրականության դասական ստեղծագործություններից մեկը։ Վերցրեք այդ գիրքը հանրային գրադարանից կամ գնեք գրախանութներից։ Իր կենսագրության մեջ Բենջամին Ֆրանկլինը պատմում է, թե ինչպես է հաղթահարել վիճելու սարսափելի սովորությունները և դարձել Ամերիկայի պատմության մեջ ամենահեղինակավոր, հարգված և դիվանագետ մարդկանցից մեկը։ Մի անգամ, երբ Բեն Ֆրանկլինը դեռ անփորձ պատանի էր, հին ընկերներից մեկը նրան տարավ մի կողմ և անխնա հայոյեց, ասելով մի քանի դառը ճշմարտություններ։ Ահա թե մոտավորապես ինչ ասաց նրան. «Բեն, դու անտանելի ես, քո կարծիքները յուրաքանչյուրի մասին, ով քեզ հետ չի համաձայնվում, վիրավորական բնույթ են կրում. դրանք այնքան թանկ են նստում, որ այլևս ոչ ոք դրանցով չի հետաքրքրվում. ընկերներդ համոզված են, որ առանց քեզ ավելի հաճելի են անցկացնում ժամանակը. դու այնքան բան գիտես, որ ոչ ոք մի նոր բան չի կարող հայտնել քեզ. ասենք ոչ ոք չի կարող փորձի, որովհետև դա կհանգեցնի միայն անհարմարության և մեծ ջանքեր կպահանջի, և դրա համար էլ հազիվ թե երբևէ դու ավելին իմանաս, քան գիտես հիմա, իսկ դու շատ քիչ բան գիտես». Այն, թե Բեն Ֆրանկլինն ինչպես ընդունեց այդ դաժան հանդիմանությունը, նրա մասին ինձ հայտնի է ամենահրաշալի փաստերից մեկը։ Նա արդեն բավական հասուն և խելացի էր հասկանալու համար լսածի ամբողջ արդարացիությունը և զգալու, որ իրեն կարող են սպանել անհաջողություններն ու հեղինակության կորուստը, և նա 180 աստիճանով շրջվեց։ Անհապաղ փոխեց մարդկանց հետ վարվելու իր մեծամիտ, անհանդուրժելի վարվելակերպը։ «Ես ինձ համար օրենք դարձրի», գրում է Ֆրանկլինը, «խուսափել ուրիշների կարծիքներին ուղղակիորեն հակառակվելուց, ինչպես նաև սեփական տեսակետի ինքնավստահ պաշտպանությունից. ես նույնիսկ արգելեցի ինձ օգտագործել ստույգ կարծիք հայտնող որևէ բառ կամ արտահայտություն, օրինակ, իհարկե, անկասկած և այլն. Դրանց փոխարեն ես օգտագործում էի այնպիսի արտահայտություններ, ինչպիսիք են. ենթադրում եմ, վախենում եմ, կարծում եմ, կամ ինձ այդպես է թվում. Երբ ուրիշներն ինչ-որ բան էին պնդում, որն ինձ սխալ էր թվում, ես ինձ զրկում էի կտրուկ հակաճառելու և այդ պնդման անհեթեթությունն անմիջապես ցույց տալու հաճույքից, բայց ինքս էլ իմ պատասխանը սկսում էի այն դիտողությամբ, որ որոշակի պայմաններում և իրադրություններում այդ կարծիքը ճիշտ կլիներ, բայց տվյալ դեպքում ինձ թվում է, կամ ես կարծում եմ, դա ճիշտ չէ, և այլն. Շուտով ես համոզվեցի այս նոր վարվելակերպի առավելություններում. իմ զրույցներն ուրիշների հետ դարձան ավելի հաճելի. սեփական մտքերն արտահայտելու համեստ վարվելակերպը հանգեցնում էր այն բանին, որ դրանք ավելի շուտ էին ընդունվում և ավելի քիչ առարկություններ էին առաջացնում. Եթե պարզվում էր, որ ես սխալ եմ, դա ինձ քիչ էր վշտացնում. Եթե ես իրավացի էի լինում, ինձ համար հեշտ էր լինում համոզել ուրիշներին հրաժարվել սխալներից և միանալ իմ տեսակետին. Եվ այդ վարվելակերպը, որին ես սկզբում բռնի կերպով ինձ վարժեցրի, հակառակ իմ բնական հակմանը, ի վերջո ինձ համար դարձավ թեթև և այնքան սովորական,
որ վերջին 50 տարվա ընթացքում ոչ ոք չէր լսել, որ իմ բերանից դուրս թռչի որևէ անառարկելի պնդում։ Կարծում եմ, որ իմ այդ սովորությունը, իմ բնորոշ գծից, ազնվությունից հետո, ես ամենից շատ պարտական եմ նրանով, որ իմ հայրենակիցներն այդքան վաղ սկսեցին հաշվի նստել իմ կարծիքի հետ, երբ առաջարկեցի ստեղծել նոր հիմնարկություններ կամ փոխել հները։ Ինչպես նաև պարտական եմ իմ ազդեցությանը հասարակական խորհուրդներում, երբ դարձա նրանց անդամը։ Քանի որ ես վատ ոչ պերճախոս ռետոր էի, դժվարությամբ էի բարեր ընտրում, խոսում էի ոչ այնքան ճիշտ և չնայած այդ ամենին, անց էի կացնում իմ տեսակետը։ Որքանով ենք իրարելի Բեն Ֆրանկլինի եղանակները գործնական հարաբերություններում, վերցնենք երկու օրինակ։ Ֆ.Ջ. Մահոնին, 114 Liberty Street, New York, վաճառում է նավթամթերքների առևտրի համար հատուկ սարքավորում։ Նա պատվեր ստացավ Long Island-ի իր խոշոր գնորդին առաքելու համար, ներկայացվեցին և հավանության արժանացան աշխատանքային գծագրերը, և սարքավորումն արդեն արտադրության փուլում էր, երբ հանկարծ տհաճ բան պատահեց։ Գնորդը քննարկել էր գործարքը իր բարեկամների հետ, և դրանք սկսել էին վերջինիս հավատացնել, որ ինքը լուրջ սխալ է թույլ տալիս, նրան իբր տալիս են ինչ-որ անպետք բան։ Առաջարկվող սարքավորումն իբր չափազանց լայն է, չափազանց կարճ, և այլն, և այլն։ Բարեկամները նրա գլուխն այնքան տարան, մինչև որ նա կատաղեց։ Զանգահարելով Մահոնիին, գնորդը երթվեց, որ իր համար պատրաստված սարքավորումը չի ընդունի։ «Ես ամեն ինչ մանրամասնորեն ստուգել էի և հաստատ գիտեի, որ մենք իրավացի ենք», հայտարարեց Մահոնին պատմելով այդ դեպքի մասին։ «Ինձ հայտնի էր նաև, որ ոչ ինքը, իմ գնորդը, ոչ էլ նրա բարեկամները գաղափար չունեն, թե ինչի մասին են խոսում, բայց ես հասկացա, որ դա նրան ասելը վտանգավոր կլիներ։ Ես գնացի Long Island նրան հանդիպելու, և երբ ներս մտա նրա առանձնասենյակը, նա տեղից վեր ցատկեց և արագ ինչ-որ բան ասելով ուղղվեց իմ կողմը։ Նա այնքան բորբոքված էր, որ միաժամանակ բռունցքն էր թափահարում, հայհոյում էր ինձ և իմ սարքավորումը, իր խոսքն այսպես ավարտելով. «Եվ ինչ եք մտադիր անել այս կապակցությամբ»։ Ես շատ հանգիստ պատասխանեցի, որ կանեմ այն ամենը, ինչ ինքը կասի։ «Քանի որ դրա համար պետք է վճարեք դուք, ուրեմն անկասկած պետք է ստանաք այն, ինչ ուզում եք. Սակայն որևէ մեկը պետք է իր վրա վերցնի պարտականությունները. Եթե դուք պնդում եք, որ իրավացի եք, տվեք մեզ գծագրերը, և չնայած մենք ձեր պատվերների վրա $2000 արդեն ծախսել ենք, մենք այն չեղյալ կհայտարարենք. Մենք պատրաստ ենք կորցնելու ևս $2000, որպիսի բավարարենք ձեր պահանջները. Բայց ես ձեզ պետք է նախազգուշացնեմ, որ եթե կատարենք պատվերն այնպես, ինչպես պնդում եք դուք, ապա ստիպված կլինեք հետևանքի պատասխանատվությունը ձեր վրա վերցնել. Իսկ եթե դուք թույլ տաք աշխատանքը շարունակել այնպես, ինչպես մենք ենք որոշել, որը մեզ առաջվա նման ճիշտ է թվում, ապա պատասխանատվությունը կընկնի մեզ վրա»։ Այդ պահին նա արդեն հանգստացել էր և ի վերջո ասաց. «Լավ, շարունակեք, բայց եթե որևէ բան այնպես չլինի, ապա Աստված ձեզ օգնական»։ Ամեն ինչ եղավ այնպես, ինչպես պետք էր, և նա արդեն մեզ խոստացավ այդ սեզոնում երկու խումբ նմանատիպ սարքավորում պատվիրել։ Երբ այդ մարդը վիրավորում էր ինձ, քթիս տակ բռունցք էր թափահարում և ասում, որ ես իմ գործը չգիտեմ, ինձ անհրաժեշտ էր իմի բերել իմ ամբողջ ինքնատիրապետումը, որպեսզի չվիճեի նրա հետ և չփորձեի արդարանալ։ Ես կարիք զգացի մեծ ինքնատիրապետման, և այն փոխհատուցվեց։ Եթե նրան հայտարարեի, որ ինքը իրավացի չէ, և հետը վեճի բռնվեի, դրան անխուսափելի օրեն կհետևեր դատավարության, տհաճ ապրումների, դրամական վնասների և խոշոր գնորդի կորուստ։ Այո, ես համոզված եմ, որ անիմաստ է մարդուն ասել, որ ինքն իրավացի չէ։ Վերցնենք մեկ այլ օրինակ, բայց հիշենք, որ դեպքերը, որ ես նկարագրում եմ, չափազանց բնորոշ են նաև հազարավոր այլ մարդկանց։ Նյու Յորքյան Garden ու Taylor Lampy Company-ի ֆիրմայի առևտրական գործակալ Ռ.Վ. Քորուլին խոստովանել է, որ կյանքում շատ բան տեսած անտառանյութի տեսուչներին տարիներ շարունակ պնդել էր, որ նրանք սխալվում են։ Նա այդ վեճերից դուրս էր գալիս հաղթանակած, բայց դա ոչ մի լավ բանի չէր հանգեցնում։ «Քանի որ այդ տեսուչները, ասաց Քրոուլին, նման են բեյսբոլի մրցումների դատավորներին, բավական է, որ որոշում ընդունեն և արդեն դրանից երբեք չեն հրաժարվի»։ Քրոուլին հասկացավ, որ ֆիրման կորցնում է հազարավոր դոլարներ այն վեճերի պատճառով,
որոնցից ինքը դուրս է գալիս հաղթանակած։ Այդ պատճառով, երբ նա մասնակցում էր իմ դասընթացներին, որոշեց փոխել գործելակերպը եւ հրաժարվել վեճերից։ Եվ ինչպիսին եղավ հետևանքը։ Ահա այն դեպքը, որ նա պատմեց իր խմբի գործընկերներին։ Մի անգամ առավոտյան իմ առանձնասենյակում հնչեց հեռախոսի զանգը։ Մի տակացած, բորբոքված մարդ ինձ ասաց, որ մեր ուղարկած անտառանյութը իրենց գործարանի համար բոլորովին պիտանի չէ։ Նրա ֆիրման, հայտնեց նա, դադարեցրել է բեռնաթափումը և պահանջել էր, որ իրենց պահեստից անհապաղ հետ վերցնեն ամբողջ անտառանյութը։ Երբ վագոնը մոտավորապես 25%-ով բեռնաթափված էր, ֆիրմայի տեսուչը հայտարարեց, որ դրա որակը 55%-ով նորմայից ցածր է։ Նման պարագաներում ֆիրման հրաժարվում է դա հետ ընդունելուց։ Ես անմիջապես ուղևորվեցի գործարան, ճանապարհին մտածելով ինչպես լավագույն ձևով դուրս գալ այդ վեճերից։ Այդպիսի դեպքերում սովորաբար ես հենվում էի փայտի տեսակի որոշման կանոնների վրա և անձնական փորձի ու անտառանյութի մասնագետների գիտելիքների հիման վրա, ջանում էի մյուս կողմի ներկայացուցչին համոզել, որ մեր առաքացնյութը փաստորեն համապատասխանում է իր տեսակին և որ նա ճիշտ չի մեկնաբանում նշված կանոնները։ Սակայն ես որոշեցի կիրառել այս դասընթացում իմ յուրացրած սկզբունքները։ Գործարան գալով տեսա, որ գնումներով զբաղված գործակալը և անտառանյութի տեսուչը նողկալիորեն են տրամադրված, պատրաստ են վիճելու և իրենցը պնդելու։ Մենք մոտեցանք բեռնաթափվող վագոններին, և ես խնդրեցի նրանց շարունակել բեռնաթափումը, որպիսի տեսնեմ, թե ինչպես են գնում գործերը։ Միաժամանակ տեսչին խնդրեցի խոտանված նյութը անմիջապես նետել մի կողմի վրա, ինչպես որ նա այդ անում էր մինչև իմ գալը, իսկ լավերը դասավորել առանձին։ Որոշ ժամանակ նրան հետևելով ես հասկացա, որ նա իսկապես չափազանց խստորեն է գնահատում նյութի որակը և ճիշտ չի մեկնաբանում համապատասխան կանոնները։ Հերթը հասավ սպիտակ սոճուն, իսկ ես գիտեի, որ այդ տեսուչը փայտի ամուր տեսակների գիտակ է, բայց սպիտակ սոճու հարցում անիրազեկ է և անփորձ։ Իմիջայլոց սպիտակ սոճին հենց իմ մասնագիտությունն էր, բայց արդյոք ես հակադրվեցի անտառանյութի տեսակավորման նրա մոտեցմանը։ Բնավ ոչ։ Ես շարունակեցի հետևել աշխատանքին և զգուշորեն տեղեկացա, թե ինչու է ինքը այս կամ այն գերանը համարում անորակ։ Ես ոչ մի անգամ չակնարկեցի, որ ինքն իրավացի չէ, այլ պնդում էի, որ իմ հարցերի միակ նպատակն է պարզել, թե հատկապես ինչ է անհրաժեշտ ֆիրմային, որպեսզի հետագայում կարողանանք ճշտորեն կատարել նրա պահանջները։ Բարեկամական տոնով և համագործակցության պատրաստականությամբ նրան հարցեր տալով, շարունակ պնդելով, որ ինքն իրավացի է, երբ մի կողմ է դնում այն գերանները, որոնք իր կարծիքով չեն համապատասխանում իրենց նշանակությանը, հասա այն բանին, որ նա փափկեց, և լարվածությունը մեր հարաբերություններում հետզհետե չքացավ։ Ժամանակ առ ժամանակ իմ կողմից զգուշորեն արված ակնարկները նրան ներշնչեցին, որ իր մերժած որոշ նյութերը փաստորեն հենց այն տեսակի էին, որ ֆիրման պատվիրել էր, և որ նրա պահանջների բավարարման համար անհրաժեշտ էր ավելի թանկարժեք տեսակ։ Սակայն ես ինձ զգույշ էի պահում, որպիսի նա չմտածի, թե այդ ինձ համար կարևոր խնդիր է։ Աստիճանաբար նրա տրամադրությունն ամբողջովին փոխվեց։ Վերջապես նա ինձ խոստովանեց, որ ինքը սպիտակ սոճու հարցում այնքան էլ իրազեկ չէ, և սկսեց վագոններից բեռնաթափվող յուրաքանչյուր գերանի մասին ինձ հետ խորհրդակցել։ Ես նրան բացատրեցի, թե ինչու է այս կամ այն գերանը համապատասխանում բնորոշ փաստերում նշված տեսակին, բայց առաջվապես պնդում էի, որ մենք չենք ցանկանում, որ ինքը դրանք ընդունի, եթե դա չի համապատասխանում ֆիրմայի պահանջներին։ Դրա հետևանքով նա հասավ այնպիսի վիճակի, որ ամեն անգամ գերանը խոտանված նյութերի հետ դնելիս իրեն մեղավոր էր զգում։ Վերջիվերջո նա հասկացավ, որ սխալվել է հենց ֆիրման, պատվիրելով ոչ այնքան բարձրորակ տեսակ, քան իրենց անհրաժեշտ էր։ Գործն ավարտվեց նրանով, որ իմ գնալուց հետո նա զննեց ամբողջ անտառանյութը և ամբողջովին ընդունեց այն, իսկ մենք ստացանք պատվերի ամբողջ գումարի չափով չեք։ Արդեն հենց այս դեպքում մի փոքր նրբանկատությունը և վճռականությունը, ուրիշինչ ասելու, որ նա իրավացի չէ, փրկեցին իմ ընկերության $150 արձեռն գումարը, իսկ լավ հարաբերությունները, որ ես կարողացա այդպիսով պահպանել, ընդհանրապես անհնարին է գնահատել։ Իմիջայլոց այս գլխում ես ոչ մի հայտնագործություն չեմ կատարում։ Դեռ 1900-ամյակ առաջ Հիսուս Քրիստոսն ասել է.
թշնամիներիդ հետ արագ հաշտվիր։ Այլ խոսքով ասած, մի վիճեք ձեր գնորդի, ամուսնու կամ հակառակորդի հետ։ Նրան մի ասեք, որ իրավացի չէ, մի ստիպեք նրան սաստիկ լարվել, այլ մի փոքր դիվանագետ եղեք։ Քրիստոսից 2200 տարի առաջ եգիպտական ծեր փարավոն Ախտոյը իր որդուն իմաստուն խորուրդ տվեց, խորուրդ, որը խիստ անհրաժեշտ է նաև այսօր։ 4000 տարի առաջ Ախտոյը մի առիթով գինարբուկների միջև ընկած ընդմիջմանը ասել է. «Եղիր դիվանագետ, դա քեզ կօգնի հասնել քո ուզածին»։ Այսպիսով, եթե ցանկանում եք որևէ մեկին հակել ձեր տեսակետին, կատարեք երկրորդ կանոնը։ Հարգանքով վերաբերվեք ձեր զրուցակցի կարծիքին։ Երբեք մարդուն մի ասեք, որ նա իրավացի չէ։
գլուխ երկրորդ, թշնամիներ ձեռք բերելու ստույգ միջոց, ինչպես խուսափել դրանից։ Սպիտակ տանը եղած տարիներին Թեոդոր Ռուզվելտը մի անգամ խոստովանեց, որ եթե ինքը 100 դեպքերից 75-ում իրավացի լիներ, ապա դրանից ավելի լավ բան չէր ցանկանա։ Եթե դա այն առավելագույնն է, որ կարող էր հուսալ 20-րդ դարի ամենավաստակավոր մարդկանցից մեկը, ապա ինչ կարելի ասել մեր մասին։ Եթե կարող եք վստահ լինել ձեր արդարացիության մեջ, թեկուզ եւ 100 դեպքից 55-ում, ապա կարող եք հաստատվել Wall Street-ում օրը միլիոն դոլար վաստակել, ձեզ համար զբոսանավ գնել եւ ամուսնանալ երկչուհու հետ։ Իսկ եթե վստահ չեք ձեր արդարացիության մեջ նույնիսկ 100 դեպքից 55-ում, ապա ինչու պետք է ուրիշներին ասենք, որ նրանք իրավացի չեն։ Դուք կարող եք մարդուն հասկացնել, որ նա իրավացի չէ հայացքով, ինտոնացիայով կամ որևէ շարժումով ոչ պակաս բերճախոս կերպով, որքան բարերով, սակայն եթե նրան ասում եք, որ իրավացի չէ, ապա դրանով կստիպեք արդյոք նրան համաձայնել ձեզ հետ։ Երբեք, քանի որ դուք ուղակի հարված հասցրիք նրա բանականությանը, նրա ողջամտությանը, նրա ինքնասիրությանը եւ սեփական արժանապատվության զգացմանը։ Դա միայն պատասխան հարված հասցնելու, բայց ոչ բոլորովին կարծիքը փոխելու ցանկություն կառաջացնի։ Դրանից հետո կարող եք նրա գլխին թափել Պլատոնի կամ Իմանուել Կանտի ողջ դրամաբանությունը, սակայն համոզել նրան ձեզ չի հաջողվի, քանի որ վիրավորել եք։ Երբեք ձեր խոսքը մի սկսեք հետևյալ հայտարարությամբ. «Ես ձեզ կապացուցեմ այս եւ այն»։ Դա վատ է։ Դա հավասարազոր է նրան, եթե ասեք. «Ես ձեզնից ավելի խելացի եմ։ Ես պատրաստվում եմ ձեզ ինչ-որ բան ասել եւ ստիպել, որ փոխեք ձեր կարծիքը»։ Դա մարտահրավեր է։ Դա ձեր զրուցակցի մոտ առաջացնում է ներքին դիմադրություն եւ ձեզ հետ մարտնչելու ցանկություն, ինչեւ ձեր վեճը սկսելը։ Մարդկանց համոզելը դժվար է նույնիսկ ամենաբարենպաստ պայմաններում։ Ուրեմն ինչու ավելորդ դժվարություններ ստեղծել։ Ինչու իրեն դնել ոչ շահավետ դրության մեջ։ Եթե մտադրվել եք ինչ-որ բան ապացուցել, թող այդ մասին ոչ ոք չիմանա։ Արեք դա այնքան նրբորեն, այնքան վարպետորեն, որ ոչ ոք այդ չզգա։ Մարդկանց պետք է սովորեցնել այնպես, ասես նրանց չեք սովորեցնում, եւ անծանոթ բաները պետք է նրանց մատուցել մոռացվածների նման։ Լորդ Չեսթերֆիլդը մի անգամ ասաց իր որդուն. «Եղիր ուրիշներից իմաստուն, եթե կարող ես, բայց մի ասա նրանց այդ մասին»։ Ներկայումս ես արդեն չեմ հավատում գրեթե ոչինչի, ինչին հավատում էի 20 տարի առաջ, եթե չհաշվենք բազմապատկման աղյուսակը, բայց դրան էլ եմ սկսում կասկածել, երբ կարդում եմ Էյնշտեյնի մասին։ Եվս 20 տարի անց ես հնարավոր է, որ չհավատամ նրան, ինչ գրել եմ այս գրքում։ Հիմա ես արդեն ոչ մի բանում այնքան համոզված չեմ, ինչպես համոզված էի անցյալում։ Սոկրատեսը հաճախ էր Աթենքի իր աշակերտներին ասում. «Ես միայն այն գիտեմ, որ ոչինչ չգիտեմ»։ Այսպես ուրեմն, ես չեմ կարող հուսալ, որ Սոկրատեսից ավելի խելացի կլինեմ։ Դրա համար էլ դադարել եմ մարդկանց ասել, որ նրանք իրավացի չեն, եւ գտնում եմ, որ այդպիսի գործելակերպը արդարացնում է իրեն։ Եթե մեկնում եք հայտարարություն է անում, որը դուք սխալ եք համարում, այո, նույնիսկ եթե գիտեք, որ այն սխալ է, ապա ավելի լավ չի լինի սկսել այսպես. «Ով կմտածեր»։ Իսկ ես այդպես էի կարծում. «Հնարավոր է, որ ես սխալվում եմ»։ Ինձ հետ դա հաճախ է պատահում։ «Իսկ եթե սխալվում եմ, ուզում եմ, որ ինձ ուղեն»։ Եկեք ստուգենք փաստերը։ Այնպիսի արտահայտությունները, ինչպիսիք են. «Հնարավոր է, որ ես սխալվում եմ»։ Ինձ հետ դա հաճախ է պատահում։ Եկեք ստուգենք փաստերը, ունենում են մոգական, տարածիորեն մոգական ազդեցություն։ Աշխարհում ոչ ոք երբեք չի առարկի, եթե դուք ասեք. «Հնարավոր է, որ ես սխալվում եմ»։ Եկեք ստուգենք փաստերը։ Հենց այդպես էլ վարվում են գիտնականները։ Մի անգամ հարցազրույց էի վարում Ստեփանոսի հայտնի հետազոտողի եւ գիտնականի հետ, որը 11 տարի ապրել էր Բևեռային շրջանում եւ 6 տարի սնվել էր բացառապես մսով եւ ջրով։ Նա ինձ պատմում էր իր մի գիտական փորձի մասին, եւ ես հարցրի, թե դրանով նա ինչ է փորձում ապացուցել։ Ես երբեք չեմ մոռանա նրա պատասխանը։ Նա ասաց. «Գիտնականը երբեք չի փորձում որևէ բան ապացուցել. նա ջանում է միայն փաստերը նշել»։ Դուք կցանկանայիք գիտականորեն մտածել, այնպես չէ։ Ուրեմն այսպես. այդ անել ձեզ ոչ ոք չի խանգարում, բացի հենց ձեզնից։
Դուք երբեք տհաճ իրավիճակի մեջ չեք ընկնի, եթե ընդունեք, որ կարող եք սխալվել։ Այսպիսով դուք վերջ կտակ վիճաբանությանը եւ կդրթեք ձեր զրուցակցին լինել ոչ պակաս անաչառ, անկեղծ եւ անվոխակալ, քան դուք ինքներդ եք։ Նա ցանկություն կունենա ընդունել, որ ինքը նույնպես կարող է սխալվել։ Եթե դուք հաստատ գիտեք, որ տվյալ անznավորությունն իրավացի չէ եւ ուղղակիորեն ասեք նրան այդ մասին, ապա ինչ տեղի կունենա։ Թույլ տվեք բերել հետեւյալ կոնկրետ օրինակը։ Վերջերս Նյու Յորքցի երիտասարդ փաստաբան Սն ելույթ էր ունենում բավական լուրջ գործերում։ Լյուստ Գարդենն ընդդեմ Fleet Corporation-ի, ԱՄՆ-ի գերագույն դատարանի նիստում։ Խոսքը դրամական մեծ գումարի եւ իրավաբանական կարևոր հարցի մասին էր։ Նրա ելույթի ժամանակ գերագույն դատարանի անդամներից մեկը հարցրեց. Հայցային վաղեմության օրենքը ծովակալություններում նախատեսում է 6 տարվա ժամկետ, ճիշտ է։ Սն կանգ առավ, մի ոպե նայեց դատարանի անդամներին, իսկ հետո կտրուկ ասաց. Ձեր հետ արժանապատվություն։ Ծովակալությունում հայցային վաղեմության մասին օրենք չկա։ Դատարանում լռություն տիրեց։ Հիշում է Սն պատմելով այդ դեպքի մասին Սուին գրքի հեղինակի խմբերից մեկին։ Ջերմաստիճանը դահլիճում ընկավ, կարծես թե մինչև 0։ Ես իրավացի էի։ Դատարանի անդամը սխալվել էր, եւ ես նրան այդ մասին ասացի։ Բայց արդյոք դա նրան բարեկամաբար դրամադրեց։ Ոչ։ Ես հիմա էլ կարծում եմ, որ օրենքն իմ կողմն էր։ Գիտեմ նաեւ, որ ելույթ էի ունենում ավելի լավ, քան երբևիցե անցյալում։ Բայց դատարանին համոզել ինձ չհաջողվեց։ Ես սարսափելի սխալ թույլ տվեցի շատ փորձառու հանրաճանաչ մարդուն ասելով, որ նա իրավացի չէ։ Միայն քչերն են տրամաբանորեն մտածում։ Մենք մեծ մասամբ կողմնապահ ենք, նախատրամադրված, վարակված կարծիքներով, խանդով, կասկածամտությամբ, վախով, նախանձով եւ գոռոզամտությամբ։ Եվ քաղաքացիներից շատերը չեն ցանկանում փոխել իրենց կարծիքը կրոնի, իրենց սանրվածքի, կոմունիզմի եւ Քլարկ Գեյբի մասին։ Այդ պատճառով էլ, եթե դուք հակում ունեք մարդկանց ասելու, որ իրենք իրավացի չեն, խնդրեմ ամեն առավոտ նախաճաշից առաջ ծնկաչոք կարդացեք պրոֆեսոր Հարվի Ռոբինսոնի չափազանց ուսանելի մտածողության ձևավորումը գրքից ներոհիշյալ քաղվածքը։ Երբեմն պատահում է, որ մենք փոխում ենք մեր կարծիքն առանց որևէ դիմադրության կամ ուժեղապրումների։ Բայց բավական է, ինչ որ մեկը մեզ ասի, որ իրավացի չենք, անմիջապես վրթովում ու գազազում ենք։ Մենք չափազանց անփույթ ենք մեր համոզմունքների ձևավորման հարցում։ Բայց հենց որ ինչ որ մեկը փորձում է դրանք մեզնից խլել, համակվում ենք դրանց հանդեպ չարթարացված բուրոն սիրով։ Բոլորովին ակնհայտ է, որ մեզ համար թանկ են ոչ թե իրենք գաղափարները, այլ մեր ինքնասիրությունը, որին վտանգ է սպառնում։ Իմ բառը կենցաղային գործերում ամենակարևոր բառն է, եւ իմաստության հիմունքները պատվիրում են ինչպես հարկն է հաշվի նստել նրա հետ։ Այն ունի նույն ուժը, եթե ասելիս լինենք իմ ճաշը, իմ շունը, իմ տունը, կամ թե իմ հայրը, իմ երկիրը, իմ ժամացույցը սխալ է աշխատում, կամ որ մեր մեքենան մաշված է, այլ նաեւ այն հաստատումից, որ մեր պատկերացումները Մարսի ջրանցքների, էպիկետ անվան արտասանության Սալիցիլա թթվի բուժական հատկությունների կամ Սարագոնի թակավորության ժամանակաշրջանի մասին վերանայման կարիք են զգում։ Մենք ցանկանում ենք շարունակել հավատալ այն բանին, ինչը սովոր ենք ընդունել որպես իրականություն, եւ դժգոհությունը, որն առաջացնում է մեզ մոտ ձևավորված ցանկացած կարծիքի արդարացիությունը կասկածելուց, դրդում է մեզ փնտրել ամեն տեսակ արդարացումներ դրանցից կարճելու համար։ Արդյունքում մեր այսպես կոչված հիմնավորումը հանգում է փաստերի որոնման, որը մեզ թույլ կտա հետագայում նույնպես հավատալ նրան, ինչին հավատում ենք ներկայումս։ Մի անգամ ես տան ներքին ձևավորմամբ զբաղվող մի նկարչի պատվիրեցի, տանս համար ծանր վարակույրներ, երբ հաշիվը ստացա, շունչս կտրվեց։ Մի քանի օր հետո ինձ այցելեց իմ բարեկամուհիներից մեկը, որն ուշադրություն դարձրեց վարակույրների վրա։ Երբ գնի մասին ասացի, նա ձայնի հանդիսավոր տոնով բացականչեց. «Ինչ»։ Դա սարսափելի է, վախենում եմ, որ նա ձեզ կողոպտել է։ Ճիշտ է։ Այո, նա ճիշտ ասաց, բայց ոչ քչերն են սիրում իրենց համար տհաճ ճշմարտությունը։ Այդ պատճառով էլ ես, ինչպես հատուկ եմ արթուն, փորձեցի պաշտպանվել։
Եվ հայտարարեցի, որ ամենալավ բանը միշտ չէ, որ մեզ վրա ամենից էժան է նստում, եւ որ միշտ հնարավոր չէ հուսալ բարձրորակ գեղարվեստական արտադրանք ստանալ էժանագին ապրանքների խանութների գնով, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հաջորդ օրն ինձ մոտ անցավ մեկ այլ բարեկամուհի, հիացավ իմ վարակույրներով, բռնկվեց ոգևորությամբ եւ ափսոսանք հայտնեց, որ չի կարող իրեն թույլ տալ գնել այդպիսի հիանալի արվեստի ստեղծագործություններ իր տան համար։ Այս անգամ իմ վերաբերմունքը բոլորովին այլ էր։ «Դա ճիշտն ասած», ասացի ես, «ինքս էլ չեմ կարող ինձ թույլ տալ։ Ես շատ թանկ եմ վճարել եւ ափսոսում եմ, որ պատվիրել եմ։ Երբ մենք իրավացի չենք, կարող ենք ինքներս մեզ խոստովանել այդ։ Իսկ եթե մեզ մոտենան նրբորեն եւ պատշաճ կերպով, ապա ընդունակ ենք դա խոստովանել նաեւ ուրիշներին եւ հպարտանալ մեր անկեղծությամբ եւ լայն հայացքներով։ Բայց միայն ոչ այն դեպքում, երբ որևէ մեկը ուժով աշխատում է մեր կերակրափողը խցկել դժվարամարս փաստ։ Հորացիոս Գրիլին, քաղաքացիական պատերազմի ժամանակաշրջանի ամենահայտնի ամերիկյան հրատարակիչը, կտրականապես դեմ էր Լինկոլնի քաղաքականությանը։ Նա գտնում էր, որ փաստերի, ծաղրի ու վիրավորանքների օգնությամբ կարող է ստիպել Լինկոլնին համաձայնել իր հետ։ Նա այդ անողոք պայքարը վարում էր ամսեամիս, տարեցտարի։ Հենց նա գրեց չար, խայթող, ծաղրական հոդվածը լի պրեզիդենտի հանդեպ անձնական հարցակումներով նույն այն երեկոյան, երբ վերջինիս գնդակահարեց բութը։ Բայց արդյոք այդ մարդը չարությամբ ստիպեց Լինկոլնին համաձայնել Գրիլիի հետ։ Բոլորովին էլ ոչ։ Ծաղրը եւ վիրավորանքները երբեք դրան չեն հասցնում։ Եթե ցանկանում եք հրաշալի խորհուրդներ ստանալ, թե ինչպես վարվել մարդկանց հետ եւ կատարելագործել ձեր անձնական հատկությունները, կարդացեք երբևիցե գրված ամենահետաքրքիր կյանքի պատմություններից մեկը՝ Բենջամին Ֆրանկլինի «Ինքնակենսագրականը», ամերիկյան գրականության դասական ստեղծագործություններից մեկը։ Վերցրեք այդ գիրքը հանրային գրադարանից կամ գնեք գրախանութներից։ Իր կենսագրության մեջ Բենջամին Ֆրանկլինը պատմում է, թե ինչպես է հաղթահարել վիճելու սարսափելի սովորությունները եւ դարձել Ամերիկայի պատմության մեջ ամենահեղինակավոր, հարգված եւ դիվանագետ մարդկանցից մեկը։ Մի անգամ, երբ Բեն Ֆրանկլինը դեռ անփորձ պատանի էր, հին ընկերներից մեկը նրան տարավ մի կողմ եւ անխնա հայոյեց, ասելով մի քանի դառը ճշմարտություններ։ Ահա թե մոտավորապես ինչ ասաց նրան. «Բեն, դու անտանելի ես. քո կարծիքները յուրաքանչյուրի մասին, ով քեզ հետ չի համաձայնվում, վիրավորական բնույթ են կրում. դրանք այնքան թանկ են նստում, որ այլևս ոչ ոք դրանցով չի հետաքրքրվում. ընկերներդ համոզված են, որ առանց քեզ ավելի հաճելի են անցկացնում ժամանակը. դու այնքան բան գիտես, որ ոչ ոք մի նոր բան չի կարող հայտնել քեզ. ասենք ոչ ոք չի կարող փորձի, որովհետև դա կհանգեցնի միայն անհարմարության և մեծ ջանքեր կպահանջի, և դրա համար էլ հազիվ թե երբևէ դու ավելին իմանաս, քան գիտես հիմա, իսկ դու շատ քիչ բան գիտես». Այն, թե Բեն Ֆրանկլինն ինչպես ընդունեց այդ դաժան հանդիմանությունը, նրա մասին ինձ հայտնի է ամենահրաշալի փաստերից մեկը։ Նա արդեն բավական հասուն և խելացի էր հասկանալու համար լսածի ամբողջ արդարացիությունը և զգալու, որ իրեն կարող են սպանել անհաջողություններն ու հեղինակության կորուստը, և նա 180 աստիճանով շրջվեց։ Անհապաղ փոխեց մարդկանց հետ վարվելու իր մեծամիտ, անհանդուրժելի վարվելակերպը։ «Ես ինձ համար օրենք դարձրի», գրում է Ֆրանկլինը, «խուսափել ուրիշների կարծիքներին ուղղակիորեն հակառակվելուց, ինչպես նաև սեփական տեսակետի ինքնավստահ պաշտպանությունից. ես նույնիսկ արգելեցի ինձ օգտագործել ստույգ կարծիք հայտնող որևէ բար կամ արտահայտություն, օրինակ, իհարկե, անկասկած և այլն. Դրանց փոխարեն ես օգտագործում էի այնպիսի արտահայտություններ, ինչպիսիք են «ենթադրում եմ», «վախենում եմ», «կարծում եմ» կամ «ինձ այդպես է թվում»։ Երբ ուրիշներն ինչ-որ բան էին պնդում, որն ինձ սխալ էր թվում, ես ինձ զրկում էի կտրուկ հակաճառելու և այդ պնդման անհեթեթությունն անմիջապես ցույց տալու հաճույքից, բայց ինքս էլ իմ պատասխանը սկսում էի այն դիտողությամբ, որ որոշակի պայմաններում և իրադրություններում այդ կարծիքը ճիշտ կլիներ, բայց տվյալ դեպքում ինձ թվում է կամ ես կարծում եմ, դա ճիշտ չէ և այլն։ Շուտով ես համոզվեցի այս նոր վարվելակերպի առավելություններում։ Իմ զրույցներն ուրիշների հետ դարձան ավելի հաճելի։ Սեփական մտքերն արտահայտելու համեստ վարվելակերպը
հանգեցնում էր այն բանին, որ դրանք ավելի շուտ էին ընդունվում և ավելի քիչ առարկություններ էին առաջացնում։ Եթե պարզվում էր, որ ես սխալ եմ, դա ինձ քիչ էր վշտացնում։ Եթե ես իրավացի էի լինում, ինձ համար հեշտ էր լինում համոզել ուրիշներին, հրաժարվել սխալներից և միանալ իմ տեսակետին։ Եվ այդ վարվելակերպը, որին ես սկզբում բռնի կերպով ինձ վարժեցրի, հակառակ իմ բնական հակմանը, ի վերջո ինձ համար դարձավ թեթև և այնքան սովորական, որ վերջին 50 տարվա ընթացքում ոչ ոք չէր լսել, որ իմ բերանից դուրս թռչի որևէ անառարկելի պնդում։ Կարծում եմ, որ իմ այդ սովորությանը, իմ բնորոշ գծից, ազնվությունից հետո, ես ամենից շատ պարտական եմ նրանով, որ իմ հայրենակիցներն այդքան վաղ սկսեցին հաշվի նստել իմ կարծիքի հետ, երբ առաջարկեցի ստեղծել նոր հիմնարկություններ կամ փոխել հները։ Ինչպես նաև պարտական եմ իմ ազդեցությանը հասարակական խորհուրդներում, երբ դարձա նրանց անդամը։ Քանի որ ես վատ ոչ պերճախոս ռետոր էի, դժվարությամբ էի բարեր ընտրում, խոսում էի ոչ այնքան ճիշտ և չնայած այդ ամենին, անց էի կացնում իմ տեսակետը։ Որքանով ենք կիրառելի Բեն Ֆրանկլինի եղանակները գործնական հարաբերություններում, վերցնենք երկու օրինակ։ Ֆ.Ջ. Մահոնին, 114 Liberty Street, New York, վաճառում է նավթամթերքների առևտրի համար հատուկ սարքավորում։ Նա պատվեր ստացավ Long Island-ի իր խոշոր գնորդին առաքելու համար, ներկայացվեցին և հավանության արժանացան աշխատանքային գծագրերը, և սարքավորումն արդեն արտադրության փուլում էր, երբ հանկարծ տհաճ բան պատահեց։ Գնորդը քննարկել էր գործարքը իր բարեկամների հետ, և դրանք սկսել էին վերջինիս հավատացնել, որ ինքը լուրջ սխալ է թույլ տալիս, նրան իբր տալիս են ինչ-որ անպետք բան։ Առաջարկվող սարքավորումն իբր չափազանց լայն է, չափազանց կարճ, և այլն, և այլն։ Բարեկամները նրա գլուխն այնքան տարան, մինչև որ նա կատաղեց։ Զանգահարելով Մահոնիին, գնորդը երթվեց, որ իր համար պատրաստված սարքավորումը չի ընդունի։ «Ես ամեն ինչ մանրամասնորեն ստուգել էի և հաստատ գիտեի, որ մենք իրավացի ենք», հայտարարեց Մահոնին պատմելով այդ դեպքի մասին։ «Ինձ հայտնի էր նաև, որ ոչ ինքը, իմ գնորդը, ոչ էլ նրա բարեկամները գաղափար չունեն, թե ինչի մասին են խոսում, բայց ես հասկացա, որ դա նրան ասելը վտանգավոր կլիներ։ Ես գնացի Long Island նրան հանդիպելու, և երբ ներս մտա նրա առանձնասենյակը, նա տեղից վեր ցատկեց և արագ ինչ-որ բան ասելով ուղղվեց իմ կողմը։ Նա այնքան բորբոքված էր, որ միաժամանակ բռունցքն էր թափահարում, հայհոյում էր ինձ և իմ սարքավորումը, իր խոսքն այսպես ավարտելով. «Եվ ինչ եք մտադիր անել այս կապակցությամբ»։ Ես շատ հանգիստ պատասխանեցի, որ կանեմ այն ամենը, ինչ ինքը կասի։ «Քանի որ դրա համար պետք է վճարեք դուք, ուրեմն անկասկած պետք է ստանաք այն, ինչ ուզում եք. Սակայն որևէ մեկը պետք է իր վրա վերցնի պարտականությունները. Եթե դուք պնդում եք, որ իրավացի եք, տվեք մեզ գծագրերը, և չնայած մենք ձեր պատվերների վրա $2000 արդեն ծախսել ենք, մենք այն չեղյալ կհայտարարենք. Մենք պատրաստ ենք կորցնելու ևս $2000, որպեսզի բավարարենք ձեր պահանջները. Բայց ես ձեզ պետք է նախազգուշացնեմ, որ եթե կատարենք պատվերն այնպես, ինչպես պնդում եք դուք, ապա ստիպված կլինեք հետևանքի պատասխանատվությունը ձեր վրա վերցնել. Իսկ եթե դուք թույլ տաք աշխատանքը շարունակել այնպես, ինչպես մենք ենք որոշել, որը մեզ առաջվա նման ճիշտ է թվում, ապա պատասխանատվությունը կընկնի մեզ վրա»։ Այդ պահին նա արդեն հանգստացել էր և ի վերջո ասաց. «Լավ, շարունակեք, բայց եթե որևէ բան այնպես չլինի, ապա Աստված ձեզ օգնական»։ Ամեն ինչ եղավ այնպես, ինչպես պետք էր, և նա արդեն մեզ խոստացավ այդ սեզոնում երկու խումբ նմանատիպ սարքավորում պատվիրել։ Երբ այդ մարդը վիրավորում էր ինձ, քթիս տակ բռունցք էր թափահարում և ասում, որ ես իմ գործը չգիտեմ, ինձ անհրաժեշտ էր իմի բերել իմ ամբողջ ինքնատիրապետումը, որպեսզի չվիճեի նրա հետ և չփորձեի արդարանալ։ Ես կարիք զգացի մեծ ինքնատիրապետման, և այն փոխհատուցվեց։ Եթե նրան հայտարարեի, որ ինքը իրավացի չէ և հետևեճի բռնվեի, դրան անխուսափելիորեն կհետևեր դատավարության, տհաճ ապրումների, դրամական վնասների և խոշոր գնորդի կորուստ։ Այո, ես համոզված եմ, որ անիմաստ է մարդուն ասել, որ ինքն իրավացի չէ։ Վերցնենք մեկ այլ օրինակ, բայց հիշենք, որ դեպքերը, որ ես նկարագրում եմ, չափազանց բնորոշ են նաև հազարավոր այլ մարդկանց։
Նյու Յորքյան Garden ու Taylor Lampy Company-ի ֆիրմայի առևտրական գործակալ Ռ.Վ. Քորուլին խոստովանել է, որ կյանքում շատ բան տեսած անտառանյութի տեսուչներին տարիներ շարունակ պնդել էր, որ նրանք սխալվում են։ Նա այդ վեճերից դուրս էր գալիս հաղթանակած, բայց դա ոչ մի լավ բանի չէր հանգեցնում։ Քանի որ այդ տեսուչները, ասաց Քրոուլին, նման են բեյսբոլի մրցումների դատավորներին, բավական է, որ որոշում ընդունեն եւ արդեն դրանից երբեք չեն հրաժարվի։ Քրոուլին հասկացավ, որ ֆիրման կորցնում է հազարավոր դոլարներ այն վեճերի պատճառով, որոնցից ինքը դուրս է գալիս հաղթանակած։ Այդ պատճառով, երբ նա մասնակցում էր իմ դասընթացներին, որոշեց փոխել գործելակերպը եւ հրաժարվել վեճերից։ Եվ ինչպեսին եղավ հետևանքը։ Ահա այն դեպքը, որ նա պատմեց իր խմբի գործընկերներին։ Մի անգամ առավոտյան իմ առանձնասենյակում հնչեց հեռախոսի զանգը։ Մի տակացած բորբոքված մարդ ինձ ասաց, որ մեր ուղարկած անտառանյութը իրենց գործարանի համար բոլորովին պիտանի չէ։ Նրա ֆիրման, հայտնեց նա, դադարեցրել է բեռնաթափումը և պահանջել էր, որ իրենց պահեստից անհապաղ հետ վերցնեն ամբողջ անտառանյութը։ Երբ վագոնը մոտավորապես 25%-ով բեռնաթափված էր, ֆիրմայի տեսուչը հայտարարեց, որ դրա որակը 55%-ով նորմայից ցածր է։ Նման պարագաներում ֆիրման հրաժարվում է դա հետընթունելուց։ Ես անմիջապես ուղևորվեցի գործարան, ճանապարհին մտածելով ինչպես լավագույն ձևով դուրս գալ այդ վեճերից։ Այդպիսի դեպքերում սովորաբար ես հենվում էի փայտի տեսակի որոշման կանոնների վրա եւ անձնական փորձի ու անտառանյութի մասնագետների գիտելիքների հիման վրա, ճանում էի մյուս կողմի ներկայացուցչին համոզել, որ մեր առաքացնյութը փաստորեն համապատասխանում է իր տեսակին եւ որ նա ճիշտ չի մեկնաբանում նշված կանոնները։ Սակայն ես որոշեցի կիրառել այս դասընթացում իմ յուրացրած սկզբունքները։ Գործարան գալով տեսա, որ գնումներով զբաղված գործակալը եւ անտառանյութի տեսուչը նողկալիորեն են տրամադրված, պատրաստ են վիճելու եւ իրենցը պնդելու։ Մենք մոտեցանք բեռնաթափվող վագոններին եւ ես խնդրեցի նրանց շարունակել բեռնաթափումը, որպեսզի տեսնեմ, թե ինչպես են գնում գործերը։ Միաժամանակ տեսչին խնդրեցի խոտանված նյութը անմիջապես նետել մի կողմի վրա, ինչպես որ նա այդ անում էր մինչև իմ գալը, իսկ լավերը դասավորել առանձին։ Որոշ ժամանակ նրան հետևելով ես հասկացա, որ նա իսկապես չափազանց խստորեն է գնահատում նյութի որակը եւ ճիշտ չի մեկնաբանում համապատասխան կանոնները։ Հերթը հասավ սպիտակ սոճուն, իսկ ես գիտեի, որ այդ տեսուչը փայտի ամուր տեսակների գիտակ է, բայց սպիտակ սոճու հարցում անիրազեկ է եւ անփորձ։ Իմ իջայլոց սպիտակ սոճին հենց իմ մասնագիտությունն էր, բայց արդյոք ես հակադրվեցի անտառանյութի տեսակավորման նրա մոտեցմանը։ Բնավ ոչ։ Ես շարունակեցի հետևել աշխատանքին եւ զգուշորեն տեղեկացա, թե ինչու է ինքը այս կամ այն գերանը համարում անորակ։ Ես ոչ մի անգամ չակնարկեցի, որ ինքն իրավացի չէ, այլ պնդում էի, որ իմ հարցերի միակ նպատակն է պարզել, թե հատկապես ինչ է անհրաժեշտ ֆիրմային, որպեսզի հետագայում կարողանանք ճշտորեն կատարել նրա պահանջները։ Բարեկամական տոնով եւ համագործակցության պատրաստականությամբ նրան հարցեր տալով, շարունակ պնդելով, որ ինքն իրավացի է, երբ մի կողմ է դնում այն գերանները, որոնք իր կարծիքով չեն համապատասխանում իրենց նշանակությանը, հասա այն բանին, որ նա փափկեց, եւ լարվածությունը մեր հարաբերություններում հետզհետե չքացավ։ Ժամանակ առ ժամանակ իմ կողմից զգուշորեն արված ակնարկները նրան ներշնչեցին, որ իր մերժած որոշ նյութերը փաստորեն հենց այն տեսակի էին, որ ֆիրման պատվիրել էր, եւ որ նրա պահանջների բավարարման համար անհրաժեշտ էր ավելի թանկարժեք տեսակ։ Սակայն ես ինձ զգույշ էի պահում, որպեսզի նա չմտածի, թե այդ ինձ համար կարևոր խնդիր է։ Աստիճանաբար նրա տրամադրությունն ամբողջովին փոխվեց։ Վերջապես նա ինձ խոստովանեց, որ ինքը սպիտակ սոճու հարցում այնքան էլ իրազեկ չէ, եւ սկսեց վագոններից բեռնաթափվող յուրաքանչյուր գերանի մասին ինձ հետ խորհրդակցել։ Ես նրան բացատրեցի, թե ինչու է այս կամ այն գերանը համապատասխանում բնորոշ փաստերում նշված տեսակին, բայց առաջվա պես պնդում էի, որ մենք չենք ցանկանում, որ ինքը դրանք ընդունի, եթե դա չի համապատասխանում ֆիրմայի պահանջներին։ Դրա հետևանքով նա հասավ այնպիսի վիճակի, որ ամեն անգամ գերանը խոտանված նյութերի հետ դնելիս իրեն մեղավոր էր զգում։ Վերջի վերջո նա հասկացավ, որ սխալվել է հենց ֆիրման, պատվիրելով ոչ այնքան բարձրորակ տեսակ, քան իրենց անհրաժեշտ էր։
Գործն ավարտվեց նրանով, որ իմ գնալուց հետո նա զննեց ամբողջ անտառանյութը եւ ամբողջովին ընդունեց այն, իսկ մենք ստացանք պատվերի ամբողջ գումարի չափով չեք։ Արդեն հենց այս դեպքում մի փոքր նրբանկատությունը եւ վճռականությունը, ուրիշին չասելու, որ նա իրավացի չէ, փրկեցին իմ ընկերության $150 արձեռն գումարը, իսկ լավ հարաբերությունները, որ ես կարողացա այդպիսով պահպանել, ընդհանրապես անհնարին է գնահատել։ Իմիջայլոց այս գլխում ես ոչ մի հայտնագործություն չեմ կատարում։ Դեռ 1900 ամյակ առաջ Հիսուս Քրիստոսն ասել է. «Թշնամիներիդ հետ արագ հաշտվիր»։ Այլ խոսքով ասած, մի վիճեք ձեր գնորդի, ամուսնու կամ հակառակորդի հետ։ Նրան մի ասեք, որ իրավացի չէ, մի ստիպեք նրան սաստիկ լարվել, այլ մի փոքր դիվանագետ եղեք։ Քրիստոսից 2200 տարի առաջ եգիպտական ծեր Փարավոն Ախտոյը իր որդուն իմաստուն խորուրդ տվեց, խորուրդ, որը խիստ անհրաժեշտ է նաև այսօր։ 4000 տարի առաջ Ախտոյը մի առիթով գինարբուկների միջև ընկած ընդմիջմանը ասել է. «Եղիր դիվանագետ, դա քեզ կօգնի հասնել քո ուզածին»։ Այսպիսով, եթե ցանկանում եք որևէ մեկին հակել ձեր տեսակետին, կատարեք երկրորդ կանոնը. Հարգանքով վերաբերվեք ձեր զրուցակցի կարծիքին։ Երբեք մարդուն մի ասեք, որ նա իրավացի չէ։ Գլուխ 3. Եթե իրավացի չեք, ընդունեք։ Ես ապրում եմ մեծ Նյու Յորքի գրեթե աշխարհագրական կենտրոնում։ Այնուամենայնիվ, իմ տնից ընդամենը 1 ռոպեի հեռավորության վրա պահպանվել է կուսական անտառի մի շերտ, որտեղ գարնանը սպիտակ գույնով փրփրակալում են մոշի թփերը, որտեղ ապրում եւ իրենց ձագուկներին են մեծացնում սկյուռիկները, եւ որտեղ մոլախոտերը հասնում են այնպիսի բարձրության, որ կարող են թաքցնել անցնող ձիուն։ Այդ ձերք չդիպած հատվածը կրում է անտառապուրակ անունը, եւ դա իսկապես անտառ է, որն արտաքնից հավանաբար քիչ է փոխվել այն օրվանից, երբ Կոլումբոսը հայտնաբերել է Ամերիկան։ Ես հաճախ եմ այստեղ զբոսնում Ռեքսի, իմ փոքրիկ բոստոնյան բուլդոգի հետ։ Դա բարյացակամ անվնաս շուն է, եւ քանի որ հազվադեպ ենք որևէ մեկին հանդիպում պուրակում, ես Ռեքսին տանում եմ առանց վզափոքի եւ դնչկալի։ Մի անգամ մենք դեմ-առ-դեմ հանդիպեցինք հետյալ ոստիկանի, որի ձեռքերը տարածիորեն քոր էին գալիս իր իշխանությունը ցույց տալու համար։ «Ինչու եք թույլ տալիս այդ շանը վազել այգում առանց դնչկալի եւ վզափոքի»,  սկսեց ինձ նկատողություն անել ոստիկանը։ «Ինչ է, չգիտեք, որ դա օրենքով արգելված է»։ «Գիտեմ», մեղ պատասխանեցի ես։ «Բայց չէի կարծում, որ նա այստեղ կարող է որևէ վնաս տալ»։ «Դուք չեք կարծում, դուք չեք կարծում»։ «Շունը կարող է սկյուռ հոշոտել կամ երեխայի կծել. այս անգամ ես ձեզ բաց եմ թողնում, բայց եթե նորից տեսնեմ այդ շանն այստեղ առանց դնչկալի եւ վզափոքի, դուք ստիպված կլինեք դատավորին բացատրություն տալ»։ Ես հնազանդորեն խոստացա չխախտել կարգը։ Եվ ես չէի խախտում մի որոշ ժամանակ, բայց Ռեքսը, ինչպես եւ ես, դնչկալ չէր սիրում, եւ մենք որոշեցինք ռիսկի դիմել։ Որոշ ժամանակ ամեն ինչ հրաշալի էր, իսկ հետո մենք տհաճությունների հանդիպեցինք։ Մի անգամ ցերեկով Ռեքսի հետ վազում էինք բլրի գագաթով, եւ հանկարծ ես ի սարսափս ինձ տեսա նորին մեծություն օրենքին։ Աշխետ ձիուն հեծած, Ռեքսը վազում էր արջևից ուղիղ ոստիկանի վրա։ Ես բռնվեցի, դա ինձ համար պարզ էր։ Դրա համար էլ չսպասեցի, որ առաջինը ոստիկանը խոսի, նրանից առաջ ընկա ասելով. «Պարոն Սպա, դուք բռնեցիք ինձ հանցանքի վայրում, ես մեղավոր եմ, ես չունեմ ոչ մի արդարացում և արժանի չեմ ներման. Անցյալ շաբաթ դուք ինձ զգուշացրիք, որ եթե ես նորից շանն այստեղ բերեմ առանց դնչկալի, դուք ինձ կտուգանեք»։ «Դե լավ»,  պատասխանեց ոստիկանն արդեն մեղմացած։ «Ես գիտեմ, թե որքան գայթակղիչ է թույլ տալ շնիկին վազվզել այստեղ, երբ շրջակայքում ոչ ոք չկա»։ «Գայթակղությունն իհարկե մեծ է»,  պատասխանեցի ես, «բայց չէ որ այդ արգելված է օրենքով»։ «Դե այդպիսի շնիկը ոչ ոքի չի վնասի»,  առարկեց ոստիկանը։ «Դե ինձ թվում է, դուք չափազանց լուրջ եք նայում դրան»։ «Ահա թե ինչ արեք»։ «Ուղղակի նրան թույլ տվեք վազվզել այնտեղ, բլրակի հետևում, որտեղ ես նրան չեմ տեսնի, եւ մենք կմոռանանք այդ մասին»։
Այդ ոստիկանը, ինչպես բոլոր մարդիկ, ցանկանում էր հաստատվել սեփական նշանակալիության գիտակցության մեջ, եւ այդ պատճառով էլ, երբ սկսեցի ինձ մեղադրել, նա կարողացավ ամրապնդել սեփական արժանինքների զգացումը միայն մի ձևով՝ գրավելով ներողամտության մեծահոգի դիրք։ Իսկ ինչ կլիներ, եթե փորձեի պաշտպանվել։ Կռահում եք։ Երբևիցե վիճել եք ոստիկանի հետ։ Իսկ ես նրա հետ սուսեր խաչաձևելու փոխարեն ընդունեցի, որ ինքը բացարձակապես ճիշտ է, իսկ ես բացարձակապես սխալ։ Ես դա ընդունեցի անմիջապես, բացահայտորեն եւ ոգևորությամբ։ Գործը լիովին բարեհաջող ավարտվեց։ Ես բռնեցի նրա կողմը, իսկ նա իմ։ Լորդ Չեսթերֆիլդը ինքը դժվար թե կարողանար լինել ավելի սիրալիր, քան այդ հեծյալ ոստիկանը, որն ընդամենը մի շաբաթ առաջ սպառնում էր ինձ արդարադատության ձեռքը հանձնել։ Եթե մենք գիտենք, որ բախումն անխուսափելի է, ավելի լավ չի ուրիշին կանխելով նախաձեռնությունը մեր ձեռքը վերցնենք։ Ավելի հեշտ չի լինի ձեզ համար քննադատել ինքներդ ձեզ, քան լսել մեղադրանքներ ուրիշի շրթունքներից։ Ասեք ձեր մասին այն բոլոր վիրավորական խոսքերը, որոնք ձեր կարծիքով պատրաստվում է ասել ձեր խոսակիցը, ընդ որում արեք այդ ավելի շատ, քան նա կանի, եւ դուք նրան կզրկեք ոդքերի տակի հողից։ Կարելի է 100 դեպքից 99-ում համոզված լինել, որ նա կգրավի մեծահոգի հանդուրժողական դիրք եւ ձեր սխալները նվազագույնի կհասցնի, այնպես, ինչպես վարվեց հեծյալ ոստիկանը իմ եւ Ռեքսի հանդեպ։ Ֆեսդինանդ Օրենը, ռեկլամի բնագավառի մի նկարիչ, կիրառեց այդ գործելակերպը կամավոր կռվարար պատվիրատուի համակրանքը ձեռք բերելու համար։ Ռեկլամի եւ հրատարակչությունների համար նկարները պետք է անել խնամքով եւ ճիշտ ժամանակին, նկատեց Օրենը, պատմելով այս դեպքը։ Որոշ գեղարվեստական խմբագիրներ պահանջում են, որ իրենց հանձնարարությունները կատարվեն անհապաղ, իսկ այդպիսի դեպքերում հնարավոր են փոքրիկ սխալներ։ Ես մասնավորապես ճանաչում եմ մի գեղարվեստական խմբագրի, որը միշտ հրճվանք էր ապրում նկատելով որևէ չնչին թերություն։ Եվ հաճախ հեռանում էի նրա առանձնասենյակից վրթոված ոչ թե քննադատությունից, այլ նրա քննադատելու ձևից։ Վերջերս այդ խմբագրին հանձնեցի շտաբ կատարված մի աշխատանք, եւ նա զանգահարեց, որպեսզի անհապաղ ներկայանամ իրեն։ Նա պնդում էր, որ ինձ մոտ ինչ-որ բան կարքին չէր։ Գալով նրա մոտ, տեսա հենց այն, ինչ սպասում եւ ինչից վախենում էի։ Նա տրամադրված էր ագրեսիվորեն, ուրախանալով ինձ քննադատելու հնարավորությունից։ Նա գրգռված հարցրեց, թե ինչու եմ այսպես եւ այնպես արել։ Ինձ առիթ ներկայացավ կիրառել իմ սովորած ինքնաքննադատության մեթոդը, եւ ես ասացի. «Միստր Այսինչ, եթե ձեր ասածը ճիշտ է, ես մեղավոր եմ, եւ իմ սխալը ոչ մի բանով չի կարելի արդարացնել. ես բավական երկար ժամանակ է, որ ձեզ համար նկարներ եմ անում, եւ չպիտի թույլ տայի նման սխալներ. ես ամաչում եմ»։ Նա անմիջապես սկսեց ինձ պաշտպանել։ «Այո, դուք իրավացի եք, բայց վերջին հաշվով դա լուրջ սխալ չէ, դա միայն»։ Ես նրան հայտնեցի, ցանկացած սխալ, առարկեցի ես, կարող է թանկ նստել, եւ դրանք բոլորն էլ տհաճ են։ Նա ուզում էր ինչ-որ բան ասել, բայց ես նրան թույլ չտվեցի խոսքերն ավարտել։ Ես վայելում էի։ Կյանքում առաջին անգամ դիմեցի ինքնաքննադատության, եւ դա ինձ շատ դուր եկավ։ «Ես պետք է ուշադիր լինեի», շարունակեցի ես։ «Դուք ինձ շատ աշխատանք եք տալիս եւ արժանի եք լավ վերաբերմունքի։ Դրա համար էլ ես ամբողջովին կվերափոխեմ նկարը»։ «Ոչ, ոչ», բողոքեց նա։ «Մտքովս էլ չեր անցնի այդպես ծանրաբեռնել ձեզ»։ Նա սկսեց գովել իմ աշխատանքը, հավատացնելով, որ միայն ինչ-որ չնչին փոփոխություններ է ուզում եւ որ իմ աննշան սխալները իր ֆիրմայի համար ոչ մի նշանակություն չունի։ «Այո, եւ ի վերջո դա պարզապես դատարկ բան է, որի համար չարժե անհանգստանալ»։ Ինքնաքննադատության իմ պարտականությունը նրան զրկեց կռվի մեջ մտնելու ամեն մի ցանկությունից։ Այս դեպքն ավարտվեց նրանով, որ խմբագիրն ինձ հրավիրեց նախաճաշի եւ բաժանվելուց առաջ տվեց մի չեք եւ մի նոր հանձնարարություն։ Ցանկացած հիմար կարող է փորձել պաշտպանել իր սխալները։ Նրանց մեծամասնությունն այդպես էլ անում է, բայց սեփական սխալների ընդունումը մարդուն բարձրացնում է ընդհանուր զանգվածից վեր եւ նրան համակում վեհանձնության եւ բերկրանքի զգացումներով։ Այսպես Ռոբերտ Լիի մասին պատմության պահպանված ամենահրաշալի հիշողություններից մեկն այն է, թե ինչպես էր նա մեղադրում իրեն՝ միայն եւ միայն իրեն Գեցբուրգի մոտ
Փիքետի ոստույնի անհաջողության համար։ Փիքետի ոստույնը անկասկած արևմտյան աշխարում երբևէ տեղի ունեցած ամենափայլուն եւ գունեղ գրոհն էր։ Գունեղ էր նաեւ ինքը Փիքետը։ Նրա շականակագույն գանգուրները գրեթե ուսերին էին հասնում, եւ ինչպես Նապոլեոնն իր իտալական արշավանքի ժամանակ, նա նույնպես համարյա ամեն օր մարտադաշտում կրակոց սիրային նամակներ էր գրում։ Հավատարիմ բանակը հիացմունքով ողջունում էր նրան այն ողբերգական հուլիսյան օրը, երբ նա ամփույթ նրբագեղությամբ թամբին նստած, գլխարկը կտրիճի պես աջ ականջին կողմը թեքած, արշավեց դեպի ֆեդերալ բանակի դիրքերը։ Զինվորները ողջունում եւ հետեւում էին նրան ուս-ուսի, շարքով, ծածանվող դրոշներով եւ արևի տակ փայլող սվիններով։ Դա չքնախ տեսարան էր, քաջության հրաշալի դրսևորում։ Նրան դիտող ֆեդերալ բանակի շարքերով հիացմունքի շշուկ անցավ։ Փիքետի բանակն առաջ նետվեց թեթև վարգով մրգատու այգիների, եգիպտացորենի դաշտերի, մարգագետինների եւ ձորակների միջով։ Այդ ամբողջ ժամանակ հակառակորդի թնդանոթները կրակում էին նրանց վրա, հասցնելով ավերի չարվածներ, բայց նրանք սլանում էին միշտ առաջ եւ առաջ, վճռական եւ անկասելի։ Հանկարծակի ֆեդերալ հեծելազորը բարձրացավ Սեմիթրի Ռիջի պատի հետևից, որտեղ դարան էր մտել եւ սկսել Փիքետի պաշտպանական զինվորների վրա տեղալ համազարկը համազարկի հետևից։ Բլրի գագաթը վերածվեց իսկական կրակի ծովի, սպանդանոցի եւ բոցավառվող հրաբխի։ Մի քանի րոպե անց Փիքետի բրիգադում ընկան բոլոր հրամանատարները, բացի մեկից, եւ 5000 զինվորներից 4000-ը։ Արմիստեդը, որը տարավ բանակը վերջին գրոհի, առաջ նետվեց հաղթահարելով քարե պատը եւ սուսերի ծայրին հագցրած գլխարկը թափահարելով բացականչեց. «Սվինամարտի, տղաներ»։ Հրամանը կատարվեց։ Պատից ցատկելով նրանք խոցում էին իրենց թշնամիների սվիններով, խզակոթերով ջարդում էին նրանց գանգերը եւ Սեմիթրի Ռիջի վրա էին կանգնում հարավի մարտական դրոշները։ Դրոշներն այնտեղ ծածանվում էին միայն մի ակնթարթ, բայց այդ ակնթարթը թեկուզ եւ կարճ նշանավորվում էր կոնֆեդերացիայի բարձրագույն նվաճումը։ Փիքետի ոստույնը չնայած փայլուն էր եւ հերոսական, ավարտի սկիզբը դարձավ։ Լին պարտվեց։ Նա չէր կարող հասնել հյուսիս եւ գիտեր այդ։ Հարավը դատապարտված էր։ Լին այնքան վշտացած, այնքան ցնցված էր, որ հրաժարական տվեց եւ ամերիկյան նահանգների կոնֆեդերացիայի պրեզիդենտ Ջեֆերսոն Դևիսին խնդրեց իր փոխարեն նշանակել ավելի երիտասարդ եւ ավելի ընդունակ մարդու։ Եթե Լին ցանկանար Փիքետի ոստույնի աղետալի անհաջողության համար որևէ այլ մարդու մեղադրել, նա իր համար շատ արդարացումներ կգտներ։ Որոշ դիվիզիաների հրամանատարներ փորձանքի մեջ գցեցին նրան։ Հեծելազորը ժամանակին տեղ չհասավ հետևազորի հարձակմանը աջակցելու համար։ Ինչ որ բան չստացվեց, ինչ որ բան այնպես չեղավ, ինչպես պետք էր։ Բայց Լին չափազանց վեհանձն էր մեղք ուրիշների վրա գցելու համար։ Երբ Փիքետի ջախջախված եւ արնաշաղաղ զորքը ճեղքելով նահանջեց դեպի դաշնակիցների դիրքերը, Ռոբերտ Լին առանց որևէ ուղեկցության դուրս եկավ նրանց ընթառաջ եւ անխնա ինքնակնդատական խոսքերով դիմեց նրանց։ «Այդ ամենը տեղի ունեցավ իմ մեղքով», խոստովանեց նա։ «Այդ մարտում ես պարտվեցի, միայն ես»։ Մարդկության պատմության ընթացքում քիչ գեներալներ են նման խոստովանության համար անհրաժեշտ արիություն եւ կամքի ուժ ունեցել։ Էլբերտ Հաբարդը երբևիցե երկրի ուշադրությունն իր կողմը գրաված ամենաինքնատիպ հեղինակներից մեկն էր, եւ նրա խայթող արտահայտությունները հաճախ խիստ դժգոհություն են առաջացրել, բայց Հաբարդը մարդկանց հետ վարվելու իր հազվագյուտ կարողությամբ հաճախ իր թշնամիներին վերափոխում էր բարեկամների։ Օրինակ, երբ որևիցե գրգռված ընթերցող նրան գրում է, որ համաձայն չէ նրա այս կամ այն հոդվածի հետ եւ վերջում ամեն տեսակ հայոյանքներ է տեղում, Էլբերտ Հաբարդը նրան պատասխանում էր մոտավորապես հետեւյալ խոսքերով. «Ճիշտն ասած, ինքս էլ լիովին համաձայն չեմ դրա հետ. երեկվա իմ գրածներից ամեն ինչը չէ, որ ինձ դուր է գալիս այսօր. Ուրախ եմ այդ հարցի վերաբերյալ ձեր կարծիքն իմանալու համար. Հաջորդ անգամ, երբ իմ հարևանությամբ կգտնվեք, անպայման անցեք մեզ մոտ, եւ մենք դա կքննարկենք ինչպես որ պետք է. Հեռվից սեղմում եմ ձեր ձեռքը, մնալով անկեղծորեն ձեր»։ Ինչ կարելի է ասել մարդուն,
որը ձեզ հետ նման ձևով է վարվել։ Եթե իրավացի ենք, եկեք փորձենք համոզել մարդկանց հարգանքով եւ պատշաճ կերպով։ Իսկ եթե սխալվում ենք եւ դա ճիշտն ասած զարմանալիորեն հաճախ է պատահում, ապա եկեք ընդունենք մեր սխալները արագ եւ հոժարակամ։ Այդպիսի մեթոդը ոչ միայն կհանգեցնի զարմանալի հետևանքների, այլև ուզում եք հավատացեք, ուզում եք ոչ, որոշակի հանգամանքներում նրան հետևելը շատ ավելի հաճելի է, քան ինքնապաշտպանական փորձերը։ Հիշեք, կռվով երբեք շատ բանի չես հասնի, սակայն զիջումների միջոցով կարելի է ստանալ սպասվածից ավելին։ Այսպիսով, եթե ցանկանում եք մարդկանց հակել ձեր տեսակետին, կատարեք երրորդ կանոնը։ Եթե իրավացի չեք, ընդունեք արագ եւ վճռականորեն։ Գլուխ 4-րդ։ Մարդու գիտակցություն տանող ուղիղ ճանապարհ։ Եթե դուք խիստ զայրույթի պահին որևէ մեկին մի քանի խոսք ասեք, մեծ հաճույք կստանաք սիրտը դատարկելուց, իսկ ձեր զրուցակիցը արդյոք նա կկիսի ձեր հաճույքը, ձեր մարտական տոնը եւ անբարյացկամությունն արդյոք կօգնեն նրան համաձայնելու ձեզ հետ։ Եթե դուք ինձ ներկայանաք սեղմված բռունցքներով, ասում է Վուդրո Վիլսոնը, ապա ես կարող եմ թերևս խոստանալ ձեզ, որ իմ բռունցքներն էլ ամուր կսեղմվեն։ Իսկ եթե գաք ինձ մոտ եւ ասեք, եկեք նստենք եւ խորհրդակցենք, իսկ եթե մեր կարծիքները չհամընկնեն, ապա կփորձենք հասկանալ, թե որն է դրա պատճառը եւ հատկապես որ կետերում համաձայնության չենք գալիս։ Մենք անմիջապես էլ կհայտնաբերենք, որ մեր տարաձայնություններն ի վերջո այնքան էլ մեծ չեն, որ կետերը, որոնցում մեր կարծիքները չեն համընկնում, քիչ են, իսկ նրանք, որոնցում համընկնում են, շատ են։ Եվ եթե միայն բավական համբերություն, անկողմնապահություն եւ համաձայնվելու ցանկություն ունենանք, համաձայնության կգանք։ Ոչ ոք Վուդրո Վիլսոնի այդ ասացի արդարացիությունն ավելի լավ չի գնահատի, քան Ջոն Դ. Ռոքվելլեր կրտսերը։ 1915 թվականին Ռոքվելլերը Քոլորադոյում ամենաարհամարված մարդն էր։ Ամերիկյան արդյունաբերության պատմության մեջ ամենաարյունահեղ գործադուլներից մեկը 2 տարի շարունակ ցնցում էր ամբողջ նահանգը։ Մոլեգնած մարտականորեն տրամադրված հանքափորերը Colorado Fuel and Iron Company-ից պահանջում էին աշխատավարձի բարձրացում։ Այդ ընկերությունը գտնվում էր Ռոքվելլերի հսկողության տակ, ոչնչացվում էր ընկերության գույքը։ Ընկերության ղեկավարները դիմեցին զորքի օգնությանը, արյուն հեղվեց։ Գործադուլավորների վրա կրակ բացվեցին։ Նրանց մարմինները գնդակներից մաղ էին դարձել։ Այդ իրավիճակում, երբ շուրջ բոլորը տիրում էր ատելության մթնոլորտ, Ռոքվելլերը ցանկացավ գործադուլավորներին հակել իր տեսակետին, եւ դա նրան հաջողվեց։ Ինչպես? Ահա թե ինչ պատահեց։ Բարեկամներ ձեռք բերելու համար մի քանի շաբաթ վատնելուց հետո Ռոքվելլերը ճառով հանդես եկավ գործադուլավորների ներկայացուցիչների առջև։ Նրա ճառն իսկական գլուխգործոց էր։ Այն ունեցավ ապշեցուցիչ հետևանքներ, հանդարտեցրեց ատելության փոթորկուն ալիքները, որոնք սպառնում էին խորտակել Ռոքվելլերին, եւ նրա համար բազմաթիվ երկրպագուներ նվաճեց։ Նա իր ճառում այնպիսի բարեկամական տոնով շարադրեց փաստերը, որ գործադուլավորները վերադարձան աշխատանքի, այլևս ոչ մի խոսք չասելով աշխատավարձի բարձրացման մասին, որի համար այդքան կատաղի պայքար էին մղում։ Ստորև բերվում է այդ հրաշալի ճառի սկզբից մի հատված։ Ուշադրություն դարձրեք, թե ինչպիսի բարյացակամությամբ է համակված։ Մի մոռացեք, որ Ռոքվելլերը դիմում է այն մարդկանց, որոնք դրանից ընդամենը մի քանի օր առաջ ցանկանում էին նրան կախել վայրի խնձորենուց։ Այնուամենայնիվ նա չէր կարող խոսել ավելի սիրալիր, ավելի բարեկամաբար, նույնիսկ եթե ելույթ ունենար բժիշկների, միսիոներների խմբի առջև։ Նրա ճառը լի էր այնպիսի արտահայտություններով, ինչպիսիք են։ Ես հպարտ եմ, որ այստեղ եմ գտնվում։ Ես եղա ձեր տներում եւ ծանոթացա ձեզնից շատերի կանանց ու երեխաների հետ։ Մենք այստեղ հանդիպում ենք ոչ թե որպես օտարներ, այլ որպես բարեկամներ։ Նա հիշեց փոխադարձ բարեկամության ոգու մասին, ընդհանուր ջերմ հետաքրքրությունների մասին, այն մասին, որ այստեղ է գտնվում միայն նրանց սիրալիրության շնորհիվ։ Այսօր նշանավոր է իմ կյանքում, իր ճառը սկսեց Ռոքվելլերը։ Ինձ առաջին անգամ բախտ է վիճակվել հանդիպել այս մեծ ընկերության բանվորների
և ծառայողների ներկայացուցիչների, նրա վարչատեխնիկական աշխատողների հետ։ Եվ կարող եմ ձեզ հավատացնել, որ հպարտանում եմ, որ գտնվում եմ այստեղ, և այս հավաքույթը կհիշեմ իմ ողջ կյանքի ընթացքում։ Եթե մեր հանդիպումը կայանար երկու շաբաթ առաջ, ես այստեղ կանգնած կլինեի ձեզնից շատերի համար որպես օտար մարդ, ճանաչելով միայն առանձին դեմքեր։ Բայց քանի որ անցյալ շաբաթ ինձ հաջողվեց այցելել հարավային ածխային ավազանների բոլոր ճամբարները և առանձին զրուցել, պաստորեն ձեր ներկայացուցիչներից յուրաքանչյուրի հետ, բացառությամբ նրանց, ովքեր այդ ժամանակ բացակայում էին, քանի որ ես եղա ձեր տներում և ծանոթացա ձեզնից շատերի կանանց ու երեխաների հետ, մենք այստեղ հանդիպում ենք ոչ թե որպես օտարներ, այլ որպես բարեկամներ։ Եվ ելնելով փոխադարձ բարեկամության այդ զգացումից, ես ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ ձեզ հետ քննարկելու մեր ընդհանուր հետաքրքրությունները։ Քանի որ սա ընկերության վարչական աշխատողների և բանվորների ու ծառայողների հավաքույթն է, ես այստեղ եմ գտնվում միայն ձեր սիրալիրության շնորհիվ, քանի որ պատիվ չունեմ պատկանելու ոչ այս, ոչ այն խմբին, և համենայն դեպս զգում եմ, որ ամուր կապված եմ ձեզ հետ, որովհետև որոշ իմաստով այստեղ ներկայացնում եմ և ակցիոներներին, և տնորեններին։ Միթե սա թշնամիներին բարեկամներ դարձնելու նուրբ արվեստի փայլուն օրինակ չէ։ Ենթադրենք, թե Ռոքվելլերը կգնար այլ ուղիով, ենթադրենք, թե կսկսեր վիճել հանքափորների հետ և նրանց երեսին կնետեր անհերքելի փաստեր, ենթադրենք, թե իր տոնով և ակնարկներով կհասկացներ, որ նրանք իրավացիչ են, ենթադրենք, թե տրամաբանության բոլոր կանոնների համաձայն ինքը կապացուցեր, որ նրանք ճիշտ չեն, ինչ կպատահեր այդ դեպքում։ Դա ավելի շատ զայրույթ, ատելություն և վրդովմունք կառաջացներ։ Եթե մարդու սիրտը լի է ձեր հանդեպ դժգոհությամբ և անբարյացկամությամբ, ապա աշխարում հայտնի ոչ մի տրամաբանություն չի կարող նրան հակել ձեր տեսակետին։ Մրթմրթան ծնողներին, բռնակալ տերերին և ամուսիններին, ինչպես նաև կռվարար կանանց անհրաժեշտ է հասկանալ, որ մարդիկ չեն ցանկանում փոխել իրենց հայացքները։ Նրանց չի կարելի ստիպել կամ դրդել համաձայնվել ձեզ հետ կամ ինձ հետ։ Բայց միգուցե կհաջողվի նրանց հանգեցնել այդ բանին, եթե գործենք մեղմորեն և բարյացկամորեն, շատ մեղմ և շատ բարյացկամ կերպով։ Պաստորեն Լինկոլնը դա ասել է գրեթե 100 տարի առաջ, ահա նրա խոսքերը։ Հին խելացի ասացված կհայտնում է, որ մի կաթիլ մեղրն ավելի շատ հանճարների է գրավում, քան մի ամբողջ կճուճ լեղին։ Նույն բանը վերաբերվում է նաև մարդկանց։ Եթե ցանկանում եք մարդուն ձեր կողմը գրավել, նախ և առաջ համոզեք նրան, որ անկեղծ բարեկամ եք։ Ահա մեղրի այն կաթիլը, որով կարելի է գրավել նրա սիրտը, և դա էլ ինչ ուզում եք ասեք, հենց մեծ ուղիղ ճանապարհն է դեպի գիտակցություն։ Գործարար մարդիկ սկսում են գիտակցել, որ գործադուլավորների հետ բարեկամական հարաբերությունները վերադրով են փոխհատուցվում։ Օրինակ, երբ Ուայթ Մոտոր Քոմփանիի 2500 բանվորներ ու ծառայողներ գործադուլ հայտարարեցին, պահանջելով, որ ֆիրման բարձրացնի նրանց աշխատավարձը և աշխատանքի ընդունի միայն արմիության անդամներին, նրա պրեզիդենտ Ռոբերտ Ֆ. Բլեքը չզայրացավ, մեղադրանքներ չնետեց, չսպառնաց և չխոսեց բռնության և կոմունիստների մասին։ Դրա փոխարեն նա սկսեց գործադուլավորներին հաճոյախոսել։ Քլիվլենդյան լրագրերում հայտարարություն հրապարակեց, որտեղ նրանց գովում էր խաղաղ կերպով իրենց գործիքները ցած դնելու համար։ Տեսնելով, որ գործադուլավորների բանակն անգործ կանգնած է, նա նրանց համար գնեց 2 տասնյակ մականներ և ձեռնոցներ և առաջարկեց բեյսբոլ խաղալ։ Իսկ նրանց համար, ովքեր նախընտրում էին կեգլի խաղալ, կեգել բան վարձեց։ Բլեքի այդպիսի բարյացկան վերաբերմունքը բերեց նրան, ինչի միշտ հանգեցնում է նման վերաբերմունքը։ Այն էլ իր հերթին բարյացկամություն առաջացրեց։ Այդ պատճառով էլ գործադուլավորները ավելներ, բահեր և աղբի ձեռնասայլակներ ճարեցին և սկսեցին գործարանի տարածքում թափված լուցկու, թղթերի և ծխախոտի մնացորդները հավաքել։ Դուք միայն մտածեք։ Պատկերացրեք գործադուլավորների, որոնք մաքրում են գործարանի տարածքը այն պահին, երբ պայքար են մղում աշխատավարձի բարձրացման և արմիության ճանաչման համար։ Ամերիկյան աշխատանքային ընդհարումների բազմամյա փոթորկալից պատմության մեջ դա չլսված իրադարձություն էր։
Մի շաբաթ հետո գործադուլն ավարտվեց փողզիջողական համաձայնությամբ, ընդ որում առանց որևէ անբարյացակամության և չարացածության։ Դանիել ու Էբսթերը, որ գեղեցիկ էր ինչպես Աստված և պերճախոս ինչպես Եհովան, իր ժամանակի ամենաաչքին գնող փաստաբաններից մեկն էր։ Բայց եւ այնպես, իր ամենահամոզիչ փաստարկները նա միշտ սկսում էր այնպիսի բարեկամական դիտողություններով, ինչպիսիք են օրինակ ատենակալներին մնում է ուշադրություն դարձնել։ Այդ մասին, պարոնայք, արժե թերևս մտածել։ Ահա որոշ փաստեր, որոնք, ինչպես կարծում եմ, դուք, պարոնայք, աչքաթող չեք անի, կամ ձեզ համար մարդկային բնավորության ձեր իմացությամբ հանդերձ դժվար չի լինի հասկանալ այդ փաստերի նշանակալիությունը։ Ոչ մի բռնադատում, ոչ մի ճնշում, իր կարծիքն ուրիշների վզին փաթաթելու ոչ մի փորձ։ Ուեբսթերը կիրառում էր մեղմ, հանգիստ բարեկամական մոտեցում, որը և նրան օգնեց նշանավոր մարդ դառնալ։ Հնարավոր է, որ դուք երբեք առիթ չունենաք փորձելու դադարեցնել գործադուլը կամ ելույթ ունենալու դատարանում, սակայն միգուցե դուք կցանկանաք, որ իջեցնեն ձեր բնակարանի վարձը։ Դրանում արդյոք ձեզ չի օգնի բարեկամական մոտեցումը։ Եկեք տեսնենք։ Ինժիներ Օ.Լ. Սթրաուբը ցանկանում էր, որ իջեցնեն իր բնակարանի վարձը, բայց նա գիտեր, որ տանտերը կոպիտ մարդ է։ «Ես գրեցի նրան», ասաց Սթրաուբը պարապունքների ժամանակ, հայտնելով, որ վարձակալման ժամկետն ավարտելուն պես կազատեմ իմ բնակարանը։ Ճիշտն ասած, ես չէի ցանկանում դուրս գալ, ես ցանկանում էի մնալ, եթե ինձ հաջողվեր հասնել բնակվարձի իջեցման։ Սակայն իրադրությունն անհուսալի էր թվում։ Դա փորձել էին անել նաև ուրիշ վարձակալներ, բայց ապարդյուն։ Բոլորն ասում էին, որ մեր տանտիրոջ հետ գործ ունենալը չափազանց դժվար է, սակայն ես ասացի ինքս ինձ. «Ես ուսումնասիրում եմ մարդկանց հետ վարվելու արվեստի դասընթաց. փորձեմ նրա հանդեպ կիրառել իմ գաղտնիքները և տեսնենք, թե ինչ դուրս կգա»։ Նա ինձ ներկայացավ իր քարտուղարի հետ, անմիջապես նամակը ստանալուց հետո։ Ես նրան դիմավորեցի Շեմին, ողջունելով Չարլզ Շվաբի ոգով։ Ես տառացիորեն ուսումնասիրել էի բարեհոգությունն ու հիացմունքը։ Խոսակցությունը սկսեցի բոլորովին էլ ոչ նրանից, որ իմ բնակվարձը բարձր է, սկսեցի նրանից, որ իր տունն ինձ դուր է գալիս։ Հավատացեք, ես անկեղծ էի իմ գնահատականում և շռայլ գովեստում։ Ես նրա տունը կառավարելու առիթով հաճոյախոսություն արեցի և ասացի, որ շատ կցանկանայի մնալ այստեղ ևս մեկ տարի, սակայն չեմ կարող ինձ այդ թույլ տալ։ Ըստ երևույթին, նրա կենվորներից ոչ մեկը նրան այդպիսի ընդունելություն ցույց չէր տվել։ Նա տառացիորեն չգիտեր, ինչպես դա հասկանալ։ Այդ ժամանակ նա սկսեց ինձ պատմել իր անախորժությունների մասին և բողոքել կենվորներից։ Նրանցից մեկը իրեն 14 նամակ էր գրել, ընդ որում դրանցից մի քանիսն անկասկած վիրավորական էին, մեկ ուրիշը սպառնում էր չեղյալ հայտարարել վարձակալական պայմանագրերը, եթե տանտերը միջոցներ ձեռք չառներ դադարեցնելու իրենցից մեկ հարկ վերևում ապրող կենվորի խռմփոցը։ «Ինչպիսի թեթևություն է, — ասաց տանտերը, — ձեր նման կենվոր ունենալը»։ Իսկ հետո, նույնիսկ առանց իմ կողմից որևէ խնդրանքի, նա առաջարկեց փոքրինչ իջեցնել իմ բնակվարձը։ Ես ավելին էի ուզում, դրա համար էլ նշեցի գումարը, որ համապատասխանում էր իմ միջոցներին, և նա առանց որևէ առարկության համաձայնեց։ Հեռանալիս նա շրջվեց իմ կողմը և հարցրեց. «Ինչպիսի վերանորոգում կցանկանայիք բնակարանում»։ Եթե ես փորձեի հասնել բնակվարձի իջեցմանը նույն մեթոդներով, ինչ որ մյուս կենվորները, ապա անկասկած ես նույնպես անհաջողության կհանդիպեի։ Ես հաղթանակի հասա բարեկամական, կարեկցական և հարգալից մոտեցման շնորհիվ։ Վերցնենք մեկ այլ օրինակ։ Այս անգամ խոսքը կնոջ մասին է։ Ընդ որում բարձրաշխարհի կնոջ, Միսիս Դորոթի Դեյ, Գարդեն Սիթիից, որը գտնվում է Լոնգ Այլենդի ընդարձակ ավազուտներում։ «Վերջերս ես նախաճաշի էի հրավիրել բարեկամների մի փոքր խմբի», պատմեց Միսիս Դեյը։ «Ինձ համար դա կարևոր իրադարձություն էր. բնականաբար ես շատ էի ցանկանում, որ ամեն ինչ լավ անցնի. Սովորաբար նման դեպքերում ինձ հաջողությամբ օգնում է Էմիլը, սեղանապետը. Նախաճաշն անհաջող էր. Էմիլը ոչ մի տեղ չէր երևում. Նա մեզ միայն մատուցող էր հատկացրել. Այդ մատուցողը չնչին պատկերացում անգամ չուներ առաջնակարգ սպասարկման մասին.
Իմ պատվավոր հյուրին նա համառորեն սպասարկում էր ամենավերջում։ Միսը մի անգամ նրան մատուցեց նեխուրի խղճուկ մի կտոր մեծ սկուտեղով։ Միսը կոշտ էր, իսկ կարտոֆիլը յուղոտ։ Դա սոսկալի էր։ Ես շատ զայրացած էի։ Այդ տանջալի փորձության պահին ինձ վրա մեծ ջանք գործադրելով ես սպասում էի, սակայն ներքուս ճարունակ նույնն էի կրկնում։ Դե ոչինչ, միայն տեսնեմ Էմիլին, այն ժամանակ ես նրան ցույց կտամ։ Դա պատահեց չորեքշաբթի օրը, հաջորդ երեկոյան ես լսում էի դասընթաց մարդկային փոխհարաբերությունների խնդիրների մասին և հասկացա, թե որքան անիմաստ կլիներ Էմիլին քոթակելը։ Դա միայն կստրկացներ և կվիրավորեր նրան։ Ես փորձեցի այդ պատմությանը նայել նրա տեսակետից։ Մթերքները նա չէր գնել և նա էլ չէր պատրաստել նախաճաշը, իսկ որ նրա որոշ մատուցողները բթամիտ էին, այդտեղ նա ոչինչ չէր կարող անել։ Իմ զայրույթը բացատրվում էր թերևս իմ չափից դուրս խստությամբ և դյուրաբորբոքությամբ։ Դրա համար էլ որոշեցի նրան քննադատելու փոխարեն մոտենալ բարեկամաբար և խոսակցությունը սկսել նրան երախտագիտություն հայտնելուց։ Այդ մոտեցումը հրաշալի արդյունք տվեց։ Էմիլին ես տեսա հաջորդ օրը։ Պատրաստվելով պաշտպանության, նա բարկանում էր և ձգտում կռվի, ես ասացի. «Ապա լսեք, Էմիլ, ցանկանում եմ, որպեսզի դուք իմանաք, որ ինձ համար շատ մեծ նշանակություն ունի ձեր ներկայությունը, երբ ես ընդունում եմ իմ բարեկամներին. Դուք Նյու Յորքի լավագույն սեղանապետն եք. Ես, իհարկե, շատ լավ եմ հասկանում, որ դուք չեք գնում մթերքները և պատրաստում կերակուրները. Դուք մեղավոր չեք չորեքշաբթի օրը տեղի ունեցածի համար»։ Ամպերը ցրվեցին, ժպտալով Էմիլն ասաց. «Ճիշտ է, միսիս, անախորժությունը գալիս է խոհանոցից. ես դրանում մեղք չունեի»։ Ես շարունակեցի. «Պատրաստվում եմ ևս մի քանի ընդունելություն կազմակերպել, Էմիլ, և ինձ ձեր խորհուրդն է պետք. Ինչ եք կարծում, արժե արդյոք խիզախել և մեկ անգամ ևս վստահել ձեր խոհանոցին»։ «Օ, իհարկե, միս, անկասկած, դա այլևս երբեք չպետք է կրկնվի»։ Հաջորդ շաբաթ ես նորից նախաճաշ կազմակերպեցի։ Ճաշացանկը քննարկեցինք Էմիլի հետ միասին։ Այս անգամ նրան տվեցի սովորականից կրկնակի պակաս թեյադրամ, բառ անգամ չասելով անցյալ սխալների մասին։ Երբ մենք ներս մտանք, սեղանը զարդարված էր երկու տասնյակ ամերիկյան գեղեցկուհի վարդերով։ Էմիլը ոչ մի վարկյան չէր հեռանում։ Նա հազիվ թե կարողանար դրանից ավելի ուշադիր լինել իմ հյուրի հանդեպ, նույնիսկ եթե ես ընդունելիս լինեի Մարիա Թագուհուն։ Խորտիկները հրաշալի էին և տաք, սպասարկումը գերազանց։ Տաք ճաշատեսակը մատուցվում էր ոչ թե մեկ, այլ չորս մատուցողի կողմից։ Վերջում Էմիլն ինքը մատուցեց հրաշալի անանուխի լիկյորը։ Երբ մենք վեր կացանք, իմ պատվավոր հյուրը հարցրեց. «Դուք ինչ է, կախարդել եք այդ սեղանապետին»։ «Ես դեռ երբեք չեմ տեսել այդպիսի սպասարկում, այդպիսի ուշադրություն»։ Նա իրավացի էր. ես կախարդել էի նրան բարեկամական վերաբերմունքով և նրա արժանիքների անկեղծ գնահատմամբ։ Շատ տարիներ առաջ, երբ երեխա ժամանակ անտառի միջով ոտաբոբիկ գնում էի Միսուրի նահանգի հյուսիսարևմուտքում գտնվող գյուղական դպրոցը, մի անգամ կարդացի արևի և քամու մասին առակը։ Նրանք վիճեցին, թե ով է ավելի ուժեղ, և քամին ասաց. «Ես կապացուցեմ, որ ավելի ուժեղ եմ. տեսնում ես այն թիկնոցով ծերուկին, գրազ կգամ, որ ես ավելի շուտ կստիպեմ հանել թիկնոցը, քան դու»։ Այսպիսով արևը մտավ ամպի ետևը, իսկ քամին սկսեց փչել, մինչև որ փոխվեց փոթորիկի, բայց որքան ուժեղ էր փչում, այնքան ավելի պինդ էր ծերուկը փաթաթվում իր թիկնոցի մեջ։ Ի վերջո քամին հանդարտվեց, իսկ այնուհետև բոլորովին դադարեց։ Այն ժամանակ արևը դուրս եկավ ամպի ետևից և բարեհոգաբար ժպտաց ծերուկին։ Շուտով նա սկսեց սրբել ճակատի քրտինքը և հանեց թիկնոցը։ Հենց այստեղ էլ արևն ասաց քամուն, որ բարությունը և բարյացկամությունը միշտ կհաղթեն ցասմանն ու հարկադրանքին։ Դեռ այն ժամանակ, երբ մանուկ հասակում կարդում էի այս առակը, նրա ճշմարտացիությունն ապացուցված էր հեռավոր Բոստոն քաղաքում, կրթության և մշակութային պատմական կենտրոնում, որը երբևիցե տեսնել ես այն ժամանակ երազել անգամ չէի համարձակվի։ Այն ապացուցեց դոկտոր Ա.Հ.Բ.-ն, բոստոնցի մի բժիշկ, որը 30 տարի հետո դարձավ իմ ունկնդիրներից մեկը։ Ահա այդ պատմությունը, ինչպես այն ներկայացրել է դոկտոր Բ.-ն խմբի պարապմունքների ժամանակ իր ելույթներից մեկում։
Այդ օրերին Բոստոնյան լրագրերը տարածիորեն հեղեղված էին խարդախ բժշկական ռեկլամով պրոֆեսիոնալ աբորտողների և բժիշկ շարլատանների հայտարարություններով, որոնք հավակնում էին, որ բուժում են տղամարդկանց հիվանդությունները, բայց իրականում խափում էին իրենց բազմաթիվ անմեղ զոհերին, վախեցնելով նրանց տղամարդկային ուժի հնարավոր կորստի և այլ սարսափելի բաների մասին խոսակցություններով։ Նրանց բուժումը հանգում էր այն բանին, որ պահում էին իրենց զոհերին մշտական սարսափի մեջ, ցույց չտալով ոչ մի իրական բժշկական օգնություն։ Աբորտողների մոտ մահացու ելքով շատ դեպքեր եղան, բայց նրանցից քչերին դատեցին։ Մեծ մասամբ նրանք գլուխներն ազատում էին փոքրիկ տուգանքով կամ խուսափում էին պատժից քաղաքական ճնշման միջոցով։ Դրությունն այնքան սարսափելի դարձավ, որ Բոստոնի օրինավոր մարդիկ ազնիվ զայրույթով ապստամբեցին։ Քարոզիչները բռունցքներով ամբիոններն էին թակում, մերկացնում էին լրագրողներին և աղաչում ամենաբարձրյալին վերջ տալ այդ ռեկլամին։ Քաղաքացիական կազմակերպությունները, գործարար մարդիկ, կանանց ակումբները, եկեղեցիները, երիտասարդական միությունները անիծում և դատապարտում էին այն, բայց այդ ամենն անօգուտ էր։ Նահանգի օրենսդրական ատյաններում դաժան պայքար էր մղվում, որպեսզի այդ ամոթալի ռեկլամը հայտարարվեր անօրինական, սակայն կաշառակերությունն ու քաղաքական ճնշումը հաղթում էին։ Այդ ժամանակ դոկտոր Բն մեծ Բոստոնի քրիստոնեական միության օրինավոր քաղաքացիների կոմիտեի նախագահն էր։ Նրա կոմիտեն հնարավոր ամեն ինչ արեց, սակայն անհաջող։ Պայքարը բժշկության բնագավառի հանցագործների դեմ թվում էր անհոսալի։ Եվ ահա, մի անգամ գիշերը արդեն 12-ից հետո դոկտոր Բ-ի գլխում փայլուն միտք ծագեց։ Նա որոշեց գործել բարյացակամության, կարեկցանքի, ըմբռնողության օգնությամբ։ Նա աշխատեց հասնել նրան, որ իրենք հրատարակիչները ցանկանային դադարեցնել նման հայտարարությունների հրապարակումը։ Նա նամակ գրեց Boston Herald լրագրի հրատարակչին, որտեղ արտահայտում էր իր հիացմունքը այդ լրագրի հանդեպ։ Լինելով նրա մշտական ընթերցողը, նա չէր կարող չնշել, որ նորությունները միշտ մատուցվում են անկողմնապահ կերպով, առանց հաշվի չառնելու սենսացիոնությունը, իսկ առաջնորդող հոդվածները ամենաբարձր մակարդակի վրա են գտնվում։ Դա ընտանեկան ընթերցանության համար հրաշալի լրագիր է, պնդում էր դոկտոր Բն, վստահություն հայտնելով, որ այն լավագույնն է նոր Անգլիայում և ամենահրաշալիներից մեկը ամբողջ Ամերիկայում։ Սակայն գրում էր այնուհետև դոկտոր Բն. «Իմ բարեկամներից մեկն անչափահաս աղջիկ ունի, և բարեկամս ինձ պատմեց, որ մի անգամ երեկոյան աղջիկը նրա համար բարձրաձայն կարդացել է աբորտի ամսագրերի հայտարարությունը և իրեն խնդրել է բացատրել որոշ արտահայտությունների իմաստը. Ճիշտն ասած, նա շփոթվել է և չի իմացել, թե նրան ինչ պատասխանի։ Ձեր լրագրերին բաժանորդագրվում են Բոստոնի լավագույն տները. Եթե այդպիսի դեպք տեղի է ունեցել իմ բարեկամի տանը, չէ՞ որ կարող ես դա տեղի ունենալ նաև շատ այլ ընտանիքներում. Եթե դուք ունենայիք դեռահաս դուստր, ապա միթե ձեզ դուր կգար, որ նա կարդար նման հայտարարություններ. Իսկ եթե նա կարդար և ձեզ խնդրեր բացատրել, ինչ կասեիք? Ես ափսոսում եմ, որ այնպիսի հրաշալի ամսագրում, ինչպիսին ձերն է, գրեթե անթերի մնացած բոլոր տեսակետներից տպագրվում են այնպիսի նյութեր, որոնք ստիպում են որոշ հայրերի երկյուղել, որ հանկարծ այն կընկնի իրենց դստեր ձեռքը. Իսկ չի կարող պատահել արդյոք, որ ոչ միայն ես, այլ նաև ձեր հազարավոր ուրիշ բաժանորդներ ունենան նույնպիսի զգացում»։ Երկու օր անց Boston Herald լրագրի հրատարակիչը դոկտոր Բ-ին ուղարկեց իր պատասխանը։ Դոկտորն այն պահել էր իր մոտ 1/3 դար և այն հանձնեց ինձ, երբ դարձավ իմ ունկնդիրը։ Այս պահին այն դրված է իմ առջև։ Նամակը թվագրված է 13 հոկտեմբերի 1904 թվական։ Բժշկության դոկտոր Ա.Հ. Բ-ին, Boston, Massachusetts, նահանգ։ Հարգելի սեր, ես չափազանց երախտապարտ եմ ձեզ սույն ամսի 11-ի ձեր նամակի համար, որ հասցեագրել էիք ինձ որպես տվյալ լրագրի հրատարակչի, քանի որ հատկապես այն ինձ դրթեց ձեռք առնել անհրաժեշտ միջոցները, որոնք պատրաստվում էի իրագործել դեռևս իմ պաշտոնավարման սկզբից. Երկու շաբթի օրվանից սկսած ես մտադիր եմ Boston Herald լրագիրը հնարավորության սահմաններում ամբողջովին մաքրել ամեն տեսակ կասկածելի ռեկլամային նյութերից։
Իրենց ծառայություններն առաջարկող բժիշկների հայտարարությունները, սրսկիչների հանձնարարման հրապարակումները եւ նման այլ բաները ամբողջովին կդադարեցվեն, իսկ մյուս բոլոր բժշկական հայտարարությունները, որոնցից առայժմ անհնար է հրաժարվել, մանրակրկիտ կխմբագրվեն եւ ձեռք կբերեն լիովին անվնաս բնույթ։ Մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում ձեզ սիրալի նամակի համար, որն ինձ օգնեց տվյալ հարցում։ Անկեղծորեն ձեր ու Հասկել հրատարակիչ։ Հին հունական առակագիրը Եզոպոսը պալատական ստրուկներից էր։ Իրան նման առակները նա հնարել էր մեր թվարկությունից 6 դար առաջ, եւ այնուամենայնիվ մարդկային բնավորության վերաբերյալ այն ճշմարտությունները, որոնք նա սովորեցնում էր, մեր օրերում եւս մնում են նույնքան արդարացի Բոստոնում եւ Բիրմինգհեմում, ինչպիսին որ կային նրանք Աթենքում 2500 տարի առաջ։ Արևը կարող է ավելի արագ ստիպել ձեզ հանել թիկնոցը, քան քամին, իսկ բարյացակամությունը, բարեկամական մոտեցումը եւ ըմբռնողությունը կարող են մարդկանց ավելի արագ ստիպել, որ փոխեն իրենց կարծիքը, քան ամենաբուրըն զայրույթը։ Հիշենք Լինկոլնի ասածը. «Մի կաթիլ մեղրն ավելի շատ ճանճերի է գրավում, քան մի ամբողջ կճուճ լեղին»։ Այսպիսով, եթե ցանկանում եք մարդկանց հակել ձեր տեսակետին, չմոռանաք դիմել 4-րդ կանոնին։ Ամենասկզբից հավատարիմ մնացեք բարեկամական տոնին։ Գլուխ 5-րդ։ Սոկրատեսի գաղտնիքը։ Որևէ մեկի հետ զրուցելիս խոսակցությունը մի սկսեք այն հարցերի քանակով, որոնցում ձեր կարծիքները չեն համընկնում։ Անմիջապես ընդգծեք եւ շարունակեք ընդգծել այն տեսանկյունները, որոնց հետ համամիտ եք։ Շարունակ պնդեք, եթե միայն հնարավոր է, որ երկուսը ձգտում եք միևնույն նպատակին, որ իրարից տարբերվում եք միայն եղանակների հարցում եւ ոչ թե էությամբ։ Հասեք նրան, որ ձեր զրուցակիցը հենց սկզբից ասի. «Այո, այո»։ Ճանաչեք նրան հնարավորություն չտալ ասելու «ոչ»։ Բացասական պատասխանը, ասում է պրոֆեսոր Օվերսթրիթը իր ազդեցությունը մարդու վարքագծի վրա գրքում, իրենից ներկայացնում է ամենադժվար անհաղթահարելի խոչընդոտը։ Բավական է մարդն ասի ոչ, որ նրա ինքնասիրությունը սկսում է պահանջել, որ նա մնա հետևողական իր դատողություններում։ Ավելի ուշ նա կարող է հասկանալ, որ իր ոչը անտեղի էր։ Չնայած դրան, նա պետք է հաշվի նստի իր թանկարժեք ինքնասիրության հետ։ Մի անգամ որևէ կարծիք հայտնելով, նա պարտավոր է դրան հավատարիմ մնալ։ Ահա թե ինչու խիստ կարևոր է, որ մենք անմիջապես դրթենք մարդուն մեզ դրական պատասխան տալ։ Ճարտար հռետորը կարողանում է հենց սկզբից զրուցակցին ստիպել, որ նա ամբողջ ժամանակ իրեն «այո» ասի։ Դրանով նա հասնում է այն բանին, որ իր ունկնդիրների գիտակցության մեջ տեղի ունեցող հոգեբանական տեղաշարժն ընդանում է իր համար ցանկալի հունով։ Դա հիշեցնում է բիլիարդի գնդակի շարժումը։ Եթե նրան ուղեք դեպի որևէ կետ, ապա կպահանջվի որոշակի ուժ, որպիսի նա փոխի իր հետագիծը, այլ ավելի նշանակալի ուժ կպահանջվի նրան հետադարձ ուղություն տալու համար։ Հոգեբանական տեսակետից մտքերի ընթացքն այստեղ բոլորովին պարզ է։ Եթե մարդը վստահորեն ասում է ոչ, ապա նա ոչ թե պարզապես արտասանում է երկու տարից կազմված բառ, այլ անհամեմատ ավելի մեծ բան է անում։ Նրա ողջ օրգանիզմը, ներքին սկելետի գանձերը, նյարդային համակարգը, մկանները տրամադրվում են ակտիվ հակազդեցության։ Այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ մարդը կարծես թե ֆիզիկապես հետ է քաշվում կամ էլ ուր որը հետ կքաշվի ձեզնից, ընդ որում, երբեմն դա բավական նկատելի է լինում։ Կարճ ասած, նրա ողջ նյարդամկանային համակարգը լարվում է, պատրաստվելով ձեզ հակահարված տալ։ Իսկ երբ ընդհակառակը նա ասում է «այո», ոչ մի հակազդեցության ռեակցիա նրա մեջ տեղի չի ունենում։ Նրա օրգանիզմը ձեզ ընդառաջ գնալու, ձեզ հետ համաձայնվելու բացահայտ վճռականություն է ցուցաբերում։ Այդ պատճառով էլ, որքան շատ այոներ կարողանանք ստանալ մեր զրուցակցից հենց ամենասկզբից, այնքան ավելի հավանական է, որ մեզ կհաջողվի հակել նրան մեր վերջնական առաջարկության ընդունմանը։ Այդ մեթոդը դրական պատասխանների մեթոդը շատ պարզ է։ Եվ այնուամենայնիվ, այն ամենուրեք արհամարում են։ Հաճախ այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ կարծես թե մարդիկ սեփական նշանակալիության գիտակցությունը ձեռք են բերում դիտավորյալ իրենց հանդեպ ճշնամական վերաբերմունք առաջացնելով։ Արհամարական հայացքների տեր մարդը գնում է իր պահպանողական գործընկերների հետ խորհրդակցության եւ անհամբերությամբ ուզում է
անմիջապես կատաղեցնել նրանց։ Իսկ դա նրան առանձնապես ինչ է տալիս։ Եթե նա այդպես է վարվում միայն իրեն հաճույք պատճառելու համար, ապա նրան դեռ կարելի է ներել։ Իսկ եթե ցանկանում է դրանով ինչ-որ բանի հասնել, նշանակում է նա իսկապես տգետ է հոգեբանության տեսակետից։ Թույլ տվեք ուսանողին կամ հաճախորդին, երեխային, ամուսնուն, կնոջը, հենց ամենասկզբից ձեզ ասել ոչ, և ձեզնից կպահանջվի հրեշտակային իմաստություն և համբերություն այդ ցասումնալից մերժումը համաձայնության փոխելու համար։ Այդ դրական պատասխանների մեթոդիկ իրառումը հնարավորություն տվեց Ջեյմս Էբերսոնին Նյու Յորքի Գրինվիչյան խնայողական բանկի գանձապահին ձեռք բերել նոր ավանդատու, որից հակառակ դեպքում կարող էր զրկվել։ Այդ մարդը եկավ հաշիվ բացելու, պատմում է Էբերսոնը։ Եվ ես նրան լրացնելու համար տվեցի մեր սովորական բլանկը։ Որոշ հարցերին նա պատասխանեց սիրով, մյուսներին պատասխանել կտրականապես հրաժարվեց։ Մինչև մարդկային փոխհարաբերությունների խնդիրների ուսումնասիրելը, ես այդ պոտենցիալ գնորդին կհայտարարեի, որ քանի որ նա հրաժարվում է պահանջվող տեղեկությունները տալուց, մենք չենք կարող նրա համար հաշիվ բացել։ Ամոթով պետք է խոստովանեմ, որոնց այդպես էլ վարվում էի անցյալում։ Ինքնըստինքյան հասկանալի է, որ այդպիսի վերջնագիր ներկայացնելով ես ինձ բարձրության վրա էի զգում։ Ես հասկանում էի, թե ով է այստեղ տերը, և թույլ չէի տալիս արհամարել մեր կարգու կանոնը։ Սակայն նման վերաբերմունքը հասկանալի է այն մարդու մոտ, որն այստեղ է եկել մեր հաճախորդը դառնալու, չէր կարող առաջացնել այնպիսի զգացողություն, որ նրա գալուն այստեղ ուրախ են, ինչպես նաև առաջ բերել սեփական նշանակալիության գիտակցություն։ Այդ առավոտ ես որոշեցի ցուցաբերել մի փոքր ողջամտություն։ Որոշեցի խոսակցությունը վարել ոչ թե այն մասին, ինչ բանկն է ցանկանում, այլ այն մասին, ինչ հաճախորդն է ցանկանում, և առաջին հերթին հասնել նրան, որ նա հենց սկզբից ասի «այո»։ Այդ պատճառով ես համաձայնվեցի նրա հետ, նկատելով, որ տեղեկությունները, որ ինքը հրաժարվում է տալ, այնքան էլ անհրաժեշտ չեն։ «Ենթադրենք, այնուամենայնիվ», ասացի ես, «որ ձեր մահից հետո ձեր հաշվում կմնա որոշակի գումար. միթե դուք չեք կամենա, որ բանկն այդ դրամը փոխանցի ձեր մոտիկ ազգականին, որն ունի դրա օրինական իրավունքը»։ «Այո, իհարկե», պատասխանեց նա։ «Ձեզ չի թվում արդյոք», շարունակեցի ես, «որ լավ կլիներ, եթե դուք նշեիք ձեր մոտիկ ազգականի անունը, որպեսզի ձեր մահվան դեպքում մենք կարողանայինք առանց սխալվելու և ուշացնելու կատարել ձեր կամքը»։ Նա նորից կրկնեց «այո»։ Երիտասարդի տրամադրությունը փոխվեց, լավացավ, երբ նրան պարզ դարձավ, որ մենք հարցնում ենք այդ տեղեկությունների մասին ոչ թե մեր, այլ իր շահերից ելնելով։ Եվ գնալուց առաջ երիտասարդը ոչ միայն հաղորդեց իրեն վերաբերող բոլոր տվյալները, այլև իմ խորհրդով բացեց վստահված հաշիվ մոր անունով և հաճույքով պատասխանեց նաև նրան վերաբերող բոլոր հարցերին։ «Ես հասկացա», քանի որ ինձ հաջողվեց ամենասկզբից դրդել նրան «այո, այո» պատասխանել, նա մոռացավ վեճի առարկայի մասին և հաճույքով անում էր այն ամենը, ինչ ես նրան խորհուրդ էի տալիս։ Իմ տարածքում մի մարդ կար, որին մեր ընկերությունը շատ էր ցանկանում վաճառել իր արտադրանքը։ Պատմում է Ժոզեֆ Էլիսոնը, Վեստինգհաուս ֆիրմայի շրջիկ գործակալը։ «Իմ նախորդը 10 տարի շարունակ այցելել էր նրան, այդպես էլ ոչինչ չվաճառելով. Երբ այդ տարածքն ինձ անցավ, ես 3 տարի համառորեն անցնում էի նրա մոտ, բայց նույնպես ապարդյուն. Ի վերջո 13 տարվա այցելությունից և բանակցություններից հետո մենք նրան մի քանի շարժիչ վաճառեցինք. ես կարծում էի, որ եթե արտադրանքի այդ բաժինը բավարարի գնորդին, ապա դրան կհետևի ևս մի քանի 100 շարժիչի պատվեր. այսպիսին էին իմ սպասելիքները. միթե սխալ էի մտածում. ես գիտեի, որ շարժիչները միանգամայն կարգին վիճակում են. այդ պատճառով էլ, երբ 3 շաբաթ հետո նրան ներկայացա, տրամադրությունս շատ բարձր էր. բայց այն երկար չմնաց այդպիսին, քանի որ գլխավոր ինժիներն ինձ ողջունեց հետևյալ ցնցող արտահայտությամբ. «Էլիսոն, ես չեմ կարող ձեզնից գնել մնացած շարժիչները»։ «Ինչու»՝ զարմացած հարցրի ես։ «Ինչու»՝ «Որովհետև ձեր շարժիչները չափից ավելի են տականում, նրանց ձեռք տալ հնարավոր չէ»։ ես գիտեի, որ վիճելը ոչ մի իմաստ չուներ. ես չափազանց երկար ժամանակ էի փորձել այդ մեթոդն օգտագործել. այդ ժամանակ մտածեցի. ինչպես անել, որ նա պատասխանի «այո»։ «Լսեք, պարոն Սմիթ», ասացի ես, «ձեզ հետ 100% համաձայն եմ. եթե այդ շարժիչները չափից ավելի են տականում,
Չարժե, որ դուք դրանցից էլի գնեք։ Ձեզ անհրաժեշտ են այնպիսի շարժիչներ, որոնք տականում են ոչ ավելի, քան թույլատրվում է էլեկտրատեխնիկական արդյունաբերության ազգային միության կողմից հաստատված ստանդարտներով, այնպես չէ։ Նա համաձայնեց։ Ես նրանից ստացա իմ առաջին այուն։ Միության ստանդարտներով նախատեսվում է, որ ճիշտ նախագծված շարժիչի ջերմաստիճանը կարող է ըստ Ֆարենհայթի 72 աստիճանով բարձրանալ շինության ներսի ջերմաստիճանից։ Ճիշտ է։ Այո, համաձայնեց նա։ Ես չվիճեցի, միայն հարցրի, ինչպիսին է ջերմաստիճանը ձեզ մոտ արտադրամասում։ Արտադրամասում, ասաց նա, մոտավորապես 75 աստիճան է ըստ Ֆարենհայթի։ Դե ինչ, պատասխանեցի ես։ Եթե արտադրամասում 75 աստիճան է եւ դրան ավելացնենք 72 աստիճան, ապա ընդամենը կլինի 147 աստիճան ըստ Ֆարենհայթի։ Միթե չեք խաշի ձեր ձեռքը, եթե պահեք այն 147 աստիճան ջերմություն ունեցող ջրի շթի տակ։ Նա նորից ստիպված էր ասել «Այո»։ Իսկ ձեզ չի թվում, որ ավելի լավ կլիներ այդ շարժիչներին ձեռքով չդիպչել։ «Այո»։ Թերևս դուք իրավացի եք», խոստովանեց նա։ Մենք զրուցեցինք եւս մի քանի րոպե, այնուհետև նա կանչեց քարտուղարուհուն եւ մեզ հաջորդ ամսվա համար 3500 դոլարի լրացուցիչ պատվեր տվեց։ Ես շատ տարիներ կորցրի, նաեւ անթիվ հազարավոր դոլարների պատվերներ, մինչեւ որ վերջապես գիտակցեցի, որ իմաստ չունի գնորդի հետ վեճի բռնվել եւ որ շատ ավելի շահավետ ու հետաքրքիր է ինքն իրեն ստիպել իրերին նայել զրուցակցի աչքերով եւ փորձել դրդել նրան ասելու «Այո»։ Սոկրատեսը, որին աթենական բոռ էին անվանում, հրաշալի մարդ էր, չնայած այն բանին, որ քայլում էր ոտաբոբիկ եւ ամուսնացել էր 19-ամյա աղջկա հետ, երբ արդեն լրացել էր 40-ը եւ ճաղատացել էր։ Արմատապես փոխելով մարդկության մտածողության ողջ ընթացքը, նա արեց այն, ինչ մարդկության պատմության մեջ քչերին է հաջողվել։ Եվ այժմ նրա մահից 2300-ամյակ անց նրան մեծարում են որպես մեկն ամենաիմաստուն փիլիսոփաներից, որոնք համոզելու իրենց արվեստով երբևէ ազդել են այս վեճերով բռնված աշխարի վրա։ Ո՞րն է նրա մեթոդը։ Միթե նա ասում էր մարդկանց, որ նրանք իրավացի չեն։ Ով ոչ, միայն ոչ Սոկրատեսը։ Նա դրա համար չափազանց խելացի էր։ Նրա մոտեցումը, որ այժմ հայտնի է Սոկրատեսյան մեթոդ անունով, հիմնվում էր զրուցակցից դրական պատասխան ստանալու ձգտման վրա։ Նա տալիս էր այնպիսի հարցեր, որոնք իր ընդդիմախոսին ստիպում էին համաձայնվել իր հետ եւ կրկին ու կրկին հասնում էր իր իրավացիության ճանաչմանը, իսկ դրանով էլ նաեւ բազմաթիվ դրական պատասխանների։ Նա շարունակում էր հարցեր տալ այնքան ժամանակ, մինչեւ որ ի վերջո նրա ընդդիմախոսը, գրեթե իրեն հաշիվ չտալով, հանգում էր հենց այն եզրակացությանը, որի համար կարող էր կատաղի վիճել մի քանի րոպե առաջ։ Հաջորդ անգամ, երբ մենք մահու չափ ցանկություն կունենանք որևէ մեկին ասելու, որ նա իրավացի չէ, եկեք հիշենք ծեր ոտապոբիկ Սոկրատեսին եւ զրուցակցին հանգիստ հարցնանք, հարց, որի պատասխանը կլինի «Այո»։ Չինացիները մի ասացված ունեն, որն արտացոլում է երբեք չփոփոխվող արևելքի բազմադարյա իմաստությունը։ Հանգիստ քայլողը հեռուն կգնա։ Այդ իմաստուն չինացիները 5000 տարի ծախսեցին մարդկային բնավորությունը հասկանալու համար եւ դարձան չափազանց խորաթափանց։ Հանգիստ քայլողը հեռու կգնա։ Այսպիսով, եթե ցանկանում եք որևէ մեկին հակել ձեր տեսակետին, կատարեք 5-րդ կանոնը։ Ստիպեք ձեր զրուցակցին անմիջապես պատասխանել «Այո»։ Գլուխ 6-րդ։ Փրկարար ելք, բողոքները քննելիս։ Շատերը, երբ ցանկանում են որևէ մեկին հակել իրենց տեսակետին, չափից դուրս շատ են խոսում։ Իրենց վրա թանկնստող այդ սխալը հատկապես հաճախ են թույլ տալիս առևտրական գործակալները։ Արտահայտվելու հնարավորություն տվեք ուրիշին։ Նա ձեզնից ավելի քաջատեղյակ է իր գործերին ու խնդիրներին, այդ պատճառով հարցեր տվեք նրան։ Թող նա ինչ-որ բան հայտնի ձեզ։ Եթե նրա հետ համաձայն չեք, ձեզ մոտ կարող է նրա խոսքն ընդհատելու գայթակղություն առաջանալ։ Այդպիսի բան չանեք, դա վտանգավոր է։ Նա ձեզ վրա ուշադրություն չի դարձնի, մինչև չդատարկի իր մեջ կուտակված բոլոր գաղափարները։ Այդ պատճառով լսեք նրան համբերությամբ և անկանխատեսելիությամբ։ Ցուցաբերեք անկեղծություն։ Հնարավորություն տվեք նրան մանրամասնորեն շարադրելու իր մտքերը։ Արդարացնում է արդյոք իրեն նման վարվելաձևը գործնական հարաբերություններում։ Եկեք տեսնենք։ Ահա մի մարդու պատմությունը, որը ստիպված է եղել դիմել դրան։
Մի քանի տարի առաջ ԱՄՆ-ի խոշորագույն ավտոմոբիլային ֆիրմաներից մեկը բանակցություններ էր վարում պաստառացու գործվածքի խոշոր պատվերի համար տարեկան պահանջների չափով։ Գործվածքեղենի 3 առաջնակարգ ֆաբրիկաներ պատրաստել էին կտորեղենի նմուշներ։ Ավտոմոբիլային ընկերության վարիչները ճանոթացան բոլոր նմուշների հետ եւ յուրաքանչյուր մատակարարողի հայտնեցին, որ այսինչ օրը իր ներկայացուցչին հնարավորություն կտրվի հանդես գալու եզրափակիչ ելույթով պայմանագրի մասին իր խնդրանքի հիմնավորմամբ։ ՋԲՌ-ն տեքստիլ ֆիրմաներից մեկի ներկայացուցիչը նշված վայրը եկավ հիվանդ վիճակում։ Նրա կոկորդը խիստ բորբոքվել էր։ Երբ ավտոմոբիլային ընկերության վարիչների խորհրդակցությունում զեկուցելու հերթը հասավ ինձ, ասաց Ռն այս մասին հայտնելով իմ դասընթացներից մեկի ունկնդիրներին, ձայնս կտրվեց։ Ես կարողանում էի հազիվ շշուկով խոսել։ Ինձ հրավիրեցին դահլիճ, եւ ես հայտնվեցի գործվածքեղենի մասնագետի, գնումներով զբաղվող գործակալի, առևտրի գործով տնորենի եւ ընկերության պրեզիդենտի հետ դեմ հանդիման։ Ես ոտքի կանգնեցի եւ ճառ արտասանելու խիզախ փորձ արեցի։ Սակայն իմ կոկորդից միայն ծվծվոց դուրս եկավ։ Բոլոր ներկաները նստած էին մի սեղանի շուրջ, եւ ես մի թերթիկի վրա գրեցի. «Ջենտլմեններ, ձայնս կտրվել է։ Ես չեմ կարող խոսել»։ «Ես կխոսեմ ձեր փոխարեն», ասաց պրեզիդենտը, եւ այդպես էլ արեց։ Նա ցուցադրեց իմ նմուշները, ընդգծելով նրանց դրական հատկությունները։ Իմ գործվածքների արժանինքների արդիվ աշխուժ վիճաբանություն ցակեց, եւ պրեզիդենտը, քանի որ ելույթ էր ունենում իմ փոխարեն, բռնեց իմ կողմը։ Իմ անձնական մասնակցությունն այն էր, որ ես ժպտում էի, գլխով անում եւ երբեմն ձեռքերով զանազան շարժումներ անում։ Այդ եզակի խորհրդակցության հետևանքով ես ստացա մի պայմանագիր, որը նախատեսում էր 500 000 յարդ պաստառացու գործվածքի մատակարարում 1 միլիոն 600 000 դոլար ընդհանուր գումարով։ Դա ամենախոշոր պատվերն էր, որ ես երբևիցե ստացել էի։ Ես գիտեմ, որ այդ պայմանագիրը կկործնեի, եթե ձայնս չկտրվեր։ Միայն պատահականության շնորհիվ ես հասկացա, թե երբեմն որքան շահավետ է լինում ուրիշին խոսել թույլ տալը։ Նույնպես մի հայտնագործություն է արել Ժոզեֆ Ս. Ուեբը, Ֆիլադելֆիայի էլեկտրատեխնիկական ընկերության աշխատակիցը։ Մի անգամ նա տեսչական շրջագայություն էր կատարում Փենսիլվանիա նահանգի գյուղական վայրերում, ծանոթանալով այն շրջանին, որտեղ բնակվում էին հոլանդացի բարգավաճող ֆերմերները։ «Այդ մարդիկ ինչու չեն օգտվում էլեկտրականությունից», հարցրեց նա ընկերության տեղական լիազորին, երբ անցնում էին մի լավ խնամված ֆերմայի մոտով։ «Կծծի մարդիկ են, միթե հնարավոր է նրանց որևէ բան վաճառել», անբարյացակամությամբ պատասխանեց լիազորը։ «Եվ բացի այդ, նրանք ընկերության վրա ատամ ունեն, ես արդեն փորձել եմ, անհուսալի գործ է»։ Հնարավոր է, որ դա հենց այդպես էր, բայց Ուեբը որոշեց ամենայն դեպս փորձել եւ ծեծեց մոտակա տանդուրը։ Այն մի փոքր բացվեց, այնպես որ առաջացավ մի նեղ ճեղք եւ այնտեղից երևաց Միսիս Դրուկենբորդը։ Հենց որ նա տեսավ ընկերության լիազորին, ասաց Ուեբը դեպքի մասին պատմելիս. «Շրխկացրեց դուռը հենց մեր քթի առաջ. Ես նորից ծեծեցի դուռը եւ նա նորից բացեց, բայց այժմ արդեն մի պատճառով, որպիսի ասի այն ամենը, ինչ մտածում է մեր եւ մեր ֆիրմայի մասին»։ «Միսիս Դրուկենբորդ», ընդհատեցի նրան, «ներեցեք անհանգստացնելու համար, բայց ես չեմ եկել ձեզ համոզելու, որ էլեկտրականություն անցկացնեք, ես միայն ուզում էի ձեզնից ձու գնել»։ Նա ավելի լայն բացեց դուռը եւ կասկածանքով սկսեց մեզ նայել։ «Ես նկատել եմ, որ դուք դոմինիկյան ցեղի հրաշալի հավեր ունեք», ասացի ես, «եւ կուզենայի մի երկու տասնյակ թարմ ձու գնել»։ Դուռը մի փոքր ավելի լայն բացվեց։ «Իսկ որտեղից գիտեք, որ իմ հավերը դոմինիկյան ցեղի են»,  հարցրեց նա արթնացող հետաքրքրությամբ։ «Ես ինքս զբաղվում եմ հավաբուծությամբ», պատասխանեցի, «եւ պետք է ասեմ, որ այդ ցեղի այսքան հրաշալի հավեր դեռևս չեմ տեսել»։ «Այդ դեպքում ինչու՞ չեք ձեր սեփական հավերի ձվերն օգտագործում»,  հարցրեց նա դեռևս մի փոքր կասկածանքով։ «Որովհետև իմ հավերը սպիտակ ձվեր չեն ածում, եւ քանի որ ինքներդ զբաղվում եք եփութափով, ձեզ իհարկե հայտնի է, որ սպիտակ ձվերը խմորեղեն պատրաստելու գործում չեն կարող համեմատվել դարչնագույն ձվերի հետ, իսկ կինս հպարտանում է իր տորթերով»։
Այդ ժամանակ Միսիս Դրուկենբորդն արդեն բարեհաճել էր դուրս գալ սանդղամուտք և նրա տրամադրությունը նկատելիորեն լավացել էր։ Մինչ այդ ես նայեցի շուրջս և նկատեցի խնամքով կառուցված հավանոցը։ Իմիջայլոց, Միսիս Դրուկենբորդ, շարունակեցի ես, գրազ կգամ, որ ձեր հավերն ավելի շատ եկամուտ եմ բերում, քան ստանում է ձեր ամուսինը կովերից։ Շրմփ, դա նրա զգայուն թելերին կպավ, իհարկե, և նա ուրախությամբ սկսեց պատմել իր հաջողությունների մասին, սակայն ցավոք ոչ մի կերպ չի կարողանում հասնել նրան, որ ձեր հաստագլուխը իր ամուսինը ընդունի այդ։ Նա մեզ առաջարկեց դիտել հավանոցը, շրջելիս աչքովս ընկավ մի քանի մանր բարեփոխումներ, որ նա արել էր այնտեղ, և ես եղա անկեղծ իմ գնահատականում ու շռայլ գովեստում։ Ես նրան հանձնարարեցի կերերի որոշ տեսակներ և խորհուրդ տվեցի փոխել ջերմաստիճանային ռեժիմը, ինչպես նաև նրանից որոշ հարցերի վերաբերյալ խորհուրդներ հարցրի։ Շուտով մենք սիրով միմյանց հետ փոխանակում էինք մեր փորձը։ Անսպասելիորեն նա հիշեց, որ իր հարևաններից ոմանք իրենց հավանոցներում էլեկտրականություն են անցկացրել, որը ըստ նրանց հրաշալի արդյունքներ է տվել։ Նա ցանկանում էր, որ ես ազնվորեն ասեմ, թե արդյոք արժե, որ ինքն էլ նույնն անի։ Երկու շաբաթ անց Միսիս Դրուկենբորդի հավերը էլեկտրական լամպերի խթանող լույսի տակ ծրիվ տալով կերը բավարարված կչկչում էին։ Ես ստացա իմ պատվերը, նա սկսեց ստանալ ավելի շատ ձու։ Բոլորը գոհ էին, բոլորը շահել էին։ Սակայն իմ պատմության էությունն այն է, որ ինձ երբեք չէր հաջողվի հասնել այդ Փենսիլվանյան հոլանդուհի ֆերմերի համաձայնությանը էլեկտրականություն անցկացնելու համար, եթե նրան թույլ չտայի առաջինը խոսել այդ մասին։ Այդպիսի մարդկանց անհնար է որևէ բան վաճառել, անհրաժեշտ է հասնել այն բանին, որ իրենք ցանկանան գնել։ Վերջերս Նյու Յորք Հերալդ Տրիբյուն լրագրի ֆինանսական սյունակում արտասովոր ընդունակությունների և փորձի տեր մասնագետ հրավիրող մի մեծ հայտարարություն տպագրվեց։ Հասցեի փոխարեն նշված էր փոստարկղի համարը։ Այդ հայտարարությանն արձագանքեց Չարլզ Թ. Քեբիլիսը, մի քանի օր հետո նրան ուղարկեցին մի գրություն, որով հրավիրում էին հարցազրույցի։ Մինչ այնտեղ գնալը նա երկար ժամեր անցկացրեց Ուել Սթրիթում, ջանալով, որքան հնարավոր է շատ բան իմանալ տվյալ ֆիրման հիմնած մարդու մասին։ Հարցազրույցի ընթացքում նա նկատեց. «Ես շատ հպարտ կլինեի, եթե աշխատեի մի կազմակերպությունում, որն ունենար նույնքան նվաճումներ, որքան դուք. Որքան ինձ հայտնի է, դուք ձեր գործնեությունը սկսել եք 28 տարի առաջ, ունենալով միայն աշխատասենյակ և սղագրուհի, ճիշտ է»։ Գրեթե յուրաքանչյուր ոք, որ հասել է հաջողությունների, սիրում է հիշել այն դժվարությունները, որոնք հաղթահարել է կյանքի սկզբնական շրջանում։ Այդ մարդը բացառություն չէր կազմում։ Նա երկար ժամանակ պատմում էր, թե ինչպես է սկսել, չունենալով ոչինչ, բացի $450 արձառն գումարից և ինքնատիպ մի գաղափարից։ Նա հիշեց, թե ինչպես էր իր համար ճանապարհ հարթում, ինչպես էին իրեն համոզում հրաժարվել իր ձեռնարկումից և ծաղրում, ինչպես էր աշխատում առանց հանգստի նույնիսկ կիրակի և տոն օրերին օրական 12-ից 16 ժամ, ինչպես էր ի վերջո ինքը հաղթահարել բոլոր դժվարությունները և հասել նրան, որ այժմ Ուել Սթրիթի ամենախոշոր գործարար մարդիկ տեղեկությունների և խորհուրդների համար դիմում էին իրեն։ Նա հպարտանում էր իր կյանքի պատմությամբ և դրա լիակատար իրավունքն ուներ, և նա մեծ բավականությամբ էր պատմում այդ մասին։ Վերջում նա համառոտակի հարցուփորձ արեց Քեբիլիսին իր նախկին ծառայողական գործնեության մասին, իսկ այնուհետև հրավիրեց իր փոխպրեզիդենտներից մեկին և ասաց. «Ես կարծում եմ, որ սա հենց այն մարդն է, որ մեզ պետք է»։ Քեբիլիսը չծուլացավ տեղեկություններ հավաքել իր ապագա պետի մասին։ Նա հետաքրքրություն ցուցաբերեց իր զրուցակցի հանդեպ, նրա խնդիրների հանդեպ, հնարավորություն տվեց նրան խոսել որքան սիրտն ուզում է, և բարենպաստ տպավորություն թողեց։ Ճշմարտությունն այն է, որ նույնիսկ մեր բարեկամները կնախնդրեին պատմել մեզ իրենց հաջողությունների մասին, քան թե լսել, թե ինչպես ենք մենք պարծենում մեր հաջողություններով։ Ֆրանսիացի փիլիսոփա Լարուշ-Ֆուկոն ասել է. «Եթե դուք ուզում եք թշնամիներ ունենալ, գերազանցեք ձեր բարեկամներին, իսկ եթե ուզում եք բարեկամներ ունենալ, ուրեմն թող ձեր բարեկամները գերազանցեն ձեզ»։ Ինչու է սա արդարացի? Որովհետև եթե մեր բարեկամները գերազանցում են մեզ, նրանք զգում են սեփական նշանակալիությունը,
Իսկ եթե մենք ենք նրանց գերազանցում, նրանք ունենում են թերարժեքության զգացում եւ դրա հետ կապված նախանձ եւ խանդ։ Գերմանացիներն ունեն մի ասացվածք, որի ազատ թարգմանությունը մոտավորապես այսպիսին է. Ամենաանկեղծ ուրախությունը չարախնդությունն է, որ մենք զգում ենք այն մարդկանց դժբախտության հետևելիս, որոնց նախանձում ենք։ Կամ այլ խոսքերով ասած, ամենակեղծ ուրախությունը այն ուրախությունն է, որ մեզ պատճառում են ուրիշների անախորժությունները։ Այո, ձեր բարեկամներից ոմանք հավանաբար ավելի շատ բավականություն են ստանում ձեր անախորժություններից, քան ձեր հաղթանակներից։ Այդ պատճառով էլ եկեք պակասեցնենք մեր նվաճումները։ Եկեք համեստություն ցուցաբերենք։ Դա միշտ անվրեպ է գործում։ Իրվին Քոբը ճիշտ գործելակերպ էր կիրառում։ Մի անգամ մի փաստաբան դատարանում իբրև վկայ հանդես եկող Քոբին հարցրեց. «Որքան ես հասկանում եմ, միստր Քոբ, դուք Ամերիկայի ամենանշանավոր գրողներից մեկն եք, ճիշտ է»։ «Հավանաբար իմ բախտն ավելի է բերել, քան ես դրան արժանի եմ»,» պատասխանեց Քոբը։ «Մենք պետք է համեստ լինենք, քանի որ և դուք, և ես այնքան էլ մեծ արժեք չենք ներկայացնում. Մենք երկուսս էլ կլքենք այս աշխարը և 100 տարի հետո բոլորովին մոռացված կլինենք. Կյանքը չափազանց կարճ է մեր չնչին նվաճումների մասին պատմություններով ուրիշներին զանձրացնելու համար. Ավելի լավ է, դրա փոխարեն խրախուսենք նրանց խոսելու իրենց մասին»։ «Եթե լավ մտածեք, ապա դուք առանձնապես պարծենալու առիթ չունեք. գիտեք արդյոք ինչն է խանգարում ձեզ դառնալու ապուշ»։ «Սոսկ աննշան մի բան»։ «Յոդի ընդամենը փոքր քանակություն ձեր վահանաձև գեղձում»։ Եթե վիրաբույժը բացաներ ձեր վահանաձև գեղձը և այնտեղից հեռացներ մի քիչ յոդ, դուք կվերափոխվեիք ապուշի»։ «Մի քիչ յոդ, որը կարելի է գնել 5 ցենտով անկյունի դեղատնից»։ Ահա այն ամենը, ինչը գտնվում է ձեր և հոգեբուժարանի միջև։ 5 ցենտի յոդ»։ Չէ՞ որ դրանով առանձնապես չես բարձենա։ Այսպիսով, եթե ցանկանում եք որևէ մեկին հակել ձեր տեսակետին, կատարեք 6-րդ կանոնը. «Թող ավելի շատ ձեր զրուցակիցը խոսի»։ Գլուխ 7-րդ. Ինչպես հասնել համագործակցության։ Միթե դուք ավելի շատ չեք հավատում այն գաղափարներին, որոնք ծնվել են ձեր գլխում, քան նրանց, որ ձեզ մատուցվում են արծաթե սկուտեղի վրա։ Իսկ եթե դա այդպես է, ապա խելամիտ է արդյոք ձեր գաղափարներն ուրիշի վզին փաթաթելը։ Միթե ավելի խելամիտ չէր լինի գործել ակնարկներով և թույլ տալ զրուցակցին ինքնուրույն հանգելու համապատասխան եզրակացությունների։ Բերենք օրինակ. Ֆիլադելֆիացի Ադոլֆ Սելցի իմ դասընթացներից մեկի ունկնդրի մոտ անսպասելի անհրաժեշտություն ծագեց ոգևորելու ավտոմեքենաներ վաճառող գործակալների քայքայված և բարոյալքված խմբին։ Հավաքելով խորհրդակցելու, նա խնդրեց նրանց հնարավորին չափ մանրամասն հայտնել այն ամենը, ինչ իրենից սպասում են։ Նրանց արտահայտվելուն զուգընթաց նա վերջիններիս դատողությունները գրում էր գրատախտակին, այնուհետև ասաց. «Ես կանեմ այն ամենը, ինչը ինձնից սպասում եք. այժմ կուզենայի, որ ինձ հայտնեիք, թե ձեզնից ինչպիսի սպասելիքների իրավունք ունեմ ես»։ Պատասխանները չուշացան. «Օրինապահություն», «Ազնվություն», «Ձեռներեցություն», «Լավատեսություն», «Կոլեկտիվիզմի ոգի», «Ոգևորությամբ լի 8-ժամյա աշխատանք»։ Մի գործակալ պատրաստակամություն հայտնեց աշխատել օրական 14 ժամ։ Խորհրդակցելուց հետո տրամադրությունը բարձրացավ, նոր գաղափարներ ծագեցին, և Սելցը հայտնեց ինձ, որ սպառումը զգալիորեն ավելացել է։ «Աշխատակիցներն ինձ հետ կնքել են բարոյական պայմանագրի նման մի բան», ասաց Սելցը, «և քանի դեռ ես կատարում էի իմ բաժինը, նրանք լի էին իրենց վրա վերցրած պարտականությունները կատարելու վճռականությամբ. հենց այդ հանգամանքն էլ, որ մենք համատեղ քննարկեցինք նրանց ցանկություններն ու ձգտումները, հանդիսացավ անհրաժեշտ բարոյական խթան նրանց համար»։ Ոչ մեկին բավականություն չի պատճառում, երբ ամեն կերպ փորձում են իր վզին փաթաթել որևէ իր կամ մատնացույց են անում իր անելիքը։ Մեզ համար ավելի հաճելի է կարծել, որ գնումներ ենք անում սեփական ցանկությամբ կամ գործում սեփական դրդմամբ։ մենք սիրում ենք, որ հաշվի առնվեն մեր ցանկությունները, մեր կարիքները,
մեր հայացքները։ Վերցնենք օրինակ Յուջին Ուեսնի հետ պատահած դեպքը։ Նա կոմիսիոն հատկացումների արդիվ հազարավոր դոլարներ կորցրեց, մինչև որ յուրացրեց այդ ճշմարտությունը։ Նա էսքիզներ է վաճառում։ Նա դրանք վաճառում է դեկորատորների եւ տեքստիլ ձեռնարկությունների համար նկարներ ստեղծող ստուդիային։ 3 տարի շարունակ Ուեսը ամեն շաբաթ այցելում էր Նյու Յորքում դեկորատիվ արվեստի գծով առաջատար մասնագետներից մեկին։ Նա երբեք չի մերժում ինձ ընդունել, բացատրեց Ուելսնը, բայց երբեք ոչինչ չէր գնում։ Նա միշտ շատ ուրախadir նայում էր իմ տարած էսքիզներին եւ հետո ասում. «Ոչ, Ուելսն, իմ կարծիքով մենք այսօր իրար չենք հասկանում»։ Բազմաթիվ անհաջողություններից հետո Ուելսնը հասկացավ, որ ակնհայտորեն գտնվում է ինչ որ հոգեբանական շաբլոնի իշխանության ներքո։ Դրա համար էլ որոշեց շաբաթական 1-3 հատկացնել այն բանի ուսումնասիրմանը, թե ինչպես ազդել մարդու վարքագծի վրա, ինչպես նոր մտահղացումներ գտնել, ինչպես ոգևորություն առաջացնել։ Մի հրաշալի օր նա որոշեց կիրառել նոր մոտեցում։ Նկարիչների ձեռքից վերցնելով մի քանի անավարտ էսքիզներ, նա շտապեց իր գնորդի գրասենյակը։ «Ես ցանկանում եմ ձեզ խնդրել, որ ինձ մի փոքր ծառայություն մատուցեք», սկսեց նա։ «Ահա ձեզ մի անավարտ էսքիզ։ Բարի եղեք, խնդրեմ, խորհուրդ տալ, թե ինչպես ավարտենք այս էսքիզները, որպիսի դրանք համապատասխանեն ձեր պահանջներին»։ Գնորդը մի որոշ ժամանակ առանց խոսքի զննեց էսքիզները, իսկ հետո ասաց. «Թողեք դրանք ինձ մոտ, Ուեսն, եւ եկեք մի քանի օրից»։ Ուեսնը եկավ 3 օր հետո, ստացավ իրեն անհրաժեշտ հանձնարարությունները, էսքիզները հետ տարավ ստուդիա, որտեղ դրանք ավարտեցին պատվիրատուի մտահղացումներին համապատասխան։ Արդյունքը՝ դրանք բոլորն ընդունվեցին։ Դա 9 ամիս առաջ էր։ Այդ ժամանակից ի վեր այդ գնորդը պատվիրեց եւս 13 էսքիզներ, կատարված իր մտահղացումներին համապատասխան։ Եվ Ուեսոնի կոմիսիոն մաքուր եկամուտը կազմեց ավելի քան $1,600։ Այժմ ինձ համար պարզ է, թե ինչու տարիներ շարունակ ոչինչ չէի կարողանում վաճառել այդ գնորդին, ասում է Ուեսոնը։ «Ես պնդում էի, որ նա գնի այն, ինչը իմ կարծիքով իրեն պետք էր։ Հիմա ես անում եմ ճիշտ հակառակը. ես դրդում եմ նրան ինձ գաղափարներ տալ։ Հիմա նա զգում է, որ ինքն է ստեղծում նկարները, եւ դա իսկապես այդպես է։ Հիմա ինձ պետք չէ նրան վաճառել, նա ինքն է գնում»։ Նյու Յորքի նահանգապետ եղած ժամանակ Թեոդոր Ռուզվելտը հասնում է ապշեցուցիչ արդյունքների։ Նա քաղաքական պարագլուխների հետ լավ հարաբերությունների մեջ լինելով, այնուամենայնիվ անշեղորեն անց էր կացնում այնպիսի ռեֆորմներ, որոնք բոլորովին նրան սրտով չէին։ Եվ ահա թե ինչպես էր նա դրան հասնում։ Երբ անհրաժեշտ էր լինում լրացնել որևէ կարևոր թափուր պաշտոն, իր մոտ էր հրավիրում քաղաքական պարագլուխներին նրանց խորհուրդները լսելու համար։ Սկզբից, պատմում էր Ռուզվելտը, նրանք առաջ էին քաշում իրենց կուսակցությունից ոչ մի առանձնահատուկ տաղանդով աչքի չընկնող տապալված ինչ-որ մի գործչի թեկնածությունը, մարդու, որի մասին պետք էր հոգալ։ Դրան ես պատասխանում էի, որ այդպիսի անձնավորության նշանակումը վատ քաղաքական քայլ է, քանի որ հասարակությունը դրան հավանություն չի տա։ Դրանից հետո նրանք առաջարկում էին նույն դրամաչափի իրենց մեկ այլ գործչի, շարքային պաշտոնյայի թեկնածությունը, որի մասին ասելու չնայած ոչ մի վատ բան չկար, բայց եւ լավ ելք էլ չկար։ Այդ ժամանակ սովորաբար ես նրանց առարկում էի, որ հասարակությունն այդպիսի մարդու չէ, որ սպասում է, եւ հարցնում էի նրանց. «Չէին կարող արդյոք տվյալ պաշտոնի համար գտնել ավելի համապատասխան թեկնածու»։ Որպես երրորդ տարբերակ նրանք առաջարկում էին դեմք, որը գրեթե բավարարում էր պահանջներին, բայց համենայն դեպս էլի այն չէր։ Ես նրանց շնորհակալություն էի հայտնում եւ խնդրում անել եւս մեկ փորձ, եւ նրանց չորրորդ առաջարկությունն արդեն կարելի էր ընդունել։ Նրանք այնպիսի մարդու անուն էին տվել, որին ես ինքս էլ կընտրեի։ Արտահայտելով իմ երախտագիտությունն իրենց օգնության համար, ես այդ պաշտոնում նշանակում էի հենց այդ թեկնածուին եւ թույլ էի տալիս նրանց տեղի ունեցած նշանակման վաստակը վերագրել իրենց։ Ես նրանց ասում էի, որ այդպես վարվեցի նրանց հաճույք պատճառելու համար, եւ այժմ իրենց հերթն է հաճույք պատճառել ինձ։ Նրանք ստիպված էին լինում այդ անել, որն արտահայտվում էր իրենց կողմից այնպիսի արմատական ռեֆորմների պաշտպանության մեջ, ինչպիսիք էին քաղաքացիական ծառայության,
և մենաշնորհատիրական իրավունքի և արտոնությունների հարկերի մասին օրինագծերը։ Հիշեք, Ռուզվելտը ամեն կերպ ձգտում էր նախապես իր զրուցակցի խորհուրդը ստանալ, ցուցաբերելով հարգանք նրա կարծիքի հանդեպ։ Երբ Ռուզվելտին անհրաժեշտ էր լինում մի կարևոր պաշտոնում նշանակում անել, նա քաղաքական պարագլուխներին հնարավորություն էր տալիս մտածելու, որ այդ նրանք են ընտրել տվյալ թեկնածուին, որ նրա նշանակման գաղափարը իրենց է պատկանում։ Լոնգ Այլենդից ավտոմեքենաների մի առևտրական կիրառեց նույն այդ մեթոդը շոտլանդացի ամուսնական զույգին բանացրած ավտոմեքենա վաճառելու նպատակով։ Նա շոտլանդացուն շարունակ տարբեր մեքենաներ էր ցույց տալիս, բայց ամբողջ ժամանակ պարզվում էր, որ ինչ-որ բան այն չէ։ Մեկը չէր համապատասխանում, մյուսը անսարք էր։ Ամեն անգամ պարզվում էր, որ գինը չափազանց բարձր է։ Այդ ժամանակ առևտրականը, որ իմ դասընթացներից մեկի ունկնդիրն էր, դիմեց լսարանի օգնությանը։ Մենք նրան խորհուրդ տվեցինք փոխանակ ջանալու Սենդիին ավտոմեքենա վաճառել, այնպես անել, որ նա ինքը ցանկանա գնել։ Մենք ասացինք. «Պետք չէ Սենդիին մատնացույց անել, թե նա ինչ պետք է անի, ավելի լավ է, թող ինքը ձեզ ասի, թե ինչ պետք է անել, թող նա կարծի, որ գաղափարն իրենն է պատկանում»։ Այդ միտքը խելացի թվաց, և առևտրականը մի քանի օրից այն փորձեց գործարանում, երբ իր գնորդներից մեկը ցանկություն հայտնեց վաճառելու իր հին ավտոմեքենան փոխարենը նորը գնելու նպատակով։ Առևտրականը գիտեր, որ այդ բանեցրած ավտոմեքենան կարող է դուր գալ Սենդիին։ Նա վերցրեց լսափողը, զանգահարեց Սենդիին և հարցրեց, թե չէր կարող արդյոք նա որպես հատուկ շնոր գալ իր մոտ և խորհուրդ տալ իրեն։ Երբ Սենդին եկավ, առևտրականը նրան դիմեց հետևյալ խոսքերով. «Դուք փորձված գնորդ եք և հասկանում եք ավտոմեքենաների գներից. Չեք բարեհաճի արդյոք ծանոթանալ այս մեքենայի հետ, փորձել այն, իսկ այնուհետև հուշել ինձ, թե որքան արժե դրա համար վճարել հետագայում վաճառելու համար»։ Սենդիի դեմքը ողողվեց ժպիտով։ Վերջապես նրա խորհրդի կարիքը զգացվեց, նրա փորձը ճանաչում ստացավ։ Նա այդ ավտոմեքենայով գնաց Թագուհիների բուլվարի երկայնքով, Յամկայից մինչև Անտառոտ բլուրները և հետ եկավ։ «Եթե ձեզ հաջողվի $300 ձեռք բերել այս մեքենան», ասաց նա, «դա շահավետ գործարք կլինի»։ «Իսկ դուք չեք համաձայնվի այն գնել, եթե ես կարողանամ ձեռք բերել այդ գումարով»,  տեղեկացավ առևտրականը։ $300, այն էլ ինչպես, դա հենց այն էր, ինչի մասին նա մտածում էր, ինչքան որ ինքը գնահատել էր մեքենան, գործարքն անմիջապես կնքվեց։ Նույն այդ հոգեբանական մոտեցումը կիրառեց ռենգենյան սարքավորումների մի ֆաբրիկատեր իր արտադրանքը Բրուկլինի խոշորագույն հիվանդանոցներից մեկին վաճառելու համար։ Այնտեղ կառուցվում էր նոր մասնաշենք, որտեղ պետք է տեղադրվեր լավագույն ռենգենյան բաժանմունքը։ Դոկտոր Լեին այդ բաժանմունքի վարիչին տարածիորեն պաշարել էին իրացնող գործակալները, որոնցից յուրաքանչյուրը ամեն կերպ գովաբանում էր իր ֆիրմայի արտադրած սարքավորումները։ Սակայն ֆաբրիկաներից մեկը ավելի հնարամիտ գտնվեց։ Նա մարդկային բնավորությանն ավելի լավ ծանոթ էր, քան մյուսները։ Նա դոկտոր Լեին մոտավորապես այսպիսի բովանդակությամբ նամակ գրեց. «Վերջերս մեր գործարանը պատրաստել է նոր տիպի ռենգենյան սարքավորումների կոմպլեկտ. մեր գրասենյակը հենց նոր ստացել է այդ սարքերի առաջին խմբականակը. դրանք իդեալական չեն, մենք գիտենք այդ և ցանկանում ենք դրանք կատարելագործել. այդ պատճառով էլ ձեզ չափազանց երախտապարտ կլինենք, եթե դուք կարողանայիք ժամանակ գտնել մեր արտադրանքի հետ ծանոթանալու և մեզ հուշելու համար, թե ինչպես այդ սարքավորումները դարձնենք ձեր մասնագիտության տեր մարդկանց պահանջներին ավելի համապատասխանող»։ «Ես գիտեմ, որ դուք խիստ զբաղված եք, այդ պատճառով էլ ձեր հետևից կուղարկեմ իմ մեքենան ձեզ համար ցանկացած ժամին»։ Այդ նամակը ստանալով ես ապշեցի», հայտարարեց դոկտոր Լն պարապմունքների ժամանակ նկարագրելով այդ դրվագը։ «Ես միաժամանակ և զարմացած էի և շոյված. մինչև հիմա երբեք ռենգենյան սարքավորումների ոչ մի ֆաբրիկայատեր ինձ չի դիմել խորհրդի համար. ես զգացի սեփական նշանակալիությունս. առաջիկա շաբաթվա իմ բոլոր երեկոները զբաղված էի, բայց ես հրաժարվեցի ճաշի շուրջ մի գործնական հանդիպումից, որպիսի այդ սարքավորումը տեսնեմ. և որքան ուշադիր էի այն ուսումնասիրում, այնքան ավելի էր դուրս գալիս. ոչ փոք չէր փորձում այն ինձ վաճառել,
Ես զգում էի, որ հիվանդանոցի համար նրա ձեռքբերման գաղափարն ինձ է պատկանում։ Ինձ գերեց նրա հիանալի որակը, և ես այդ սարքավորման տեղադրման պատվեր տվեցի։ Գնդապետ Էդվարդ Մ. Հաուզը Վուդրո Վիլսոնի կառավարման տարիներին հսկայական ազդեցություն ուներ ազգային և միջազգային գործերում։ Վիլսոնը գաղտնի խորհուրդների համար ավելի հաճախ էր դիմում գնդապետ Հաուզին, քան իր վարչակարգի անդամներից որևէ մեկին։ Որն էր պրեզիդենտի վրա ազդելու գնդապետ Հաուզի կիրառած գործելաձևը։ Բարեբախտաբար մենք դա գիտենք, քանի որ այդ մասին Հաուզը պատմել է Արթուր Դ. Հաուդ Սմիթին, իսկ Սմիթը Հաուզի ասացները ներկայացրել է Saturday Evening Post լրագրում հրապարակված հոդվածում։ Պրեզիդենտի հետ ծանոթանալուց հետո, ասում է Հաուզը. Ես հասկացա, որ նրան որևէ գաղափարով գրավելու լավագույն միջոցը, դա տվյալ միտքը նրան հրամցնելն է, կարծես թե իմիջայլոց, բայց այնքան որոշակի կերպով, որպիսի դա նրան հետաքրքրի և որպիսի ինքը սկսի մտածել այդ մասին։ Առաջին անգամ դա գործեց պատահաբար, երբ նրա մոտ սպիտակ տանը եղած ժամանակ մի միջոցառման մասին առաջարկություն արեցի, որին նա աստերևույթին հավանություն չէր տալիս։ Սակայն մի քանի օր անց ճաշի ժամանակ ես զարմացած լսեցի, թե ինչպես է նա շարադրում իմ գաղափարը որպես իր սեփականը։ Կարծում եք Հաուզը նրան ընդհատելով հայտարարել է. «Դա ոչ թե ձեր, այլ իմ գաղափարն է»։ «Ով ոչ, միայն ոչ Հաուզը»։ Նա դրա համար բավական խելացի էր։ Նա փառքի հետևից չէր սլանում։ Նրա համար կարևորը արդյունքն էր։ Այդ պատճառով էլ նա թույլ տվեց, որ Վիլսոնը շարունակի այդ միտքը իրենը համարել։ Հաուզը նույնիսկ ավելացրեց. Նա հրապարակորեն գովաբանեց Վիլսոնին այդ գաղափարի համար. «Մենք պետք է հիշենք, որ մարդիկ, որոնց հետ վաղը շփվելու ենք, կարող են ունենալ մարդկային այն նույն հատկանիշները, ինչ որ Վուդրո Վիլսոնը»։ Այդ պատճառով եկեք դիմենք գնդապետ Հաուզի գործելակերպին։ Տարիներ առաջ Նյու Բրաունսիկից մի մարդ այդ նույն մեթոդը կիրառեց իմ հանդեպ և հասավ այն բանին, որ դարձա նրա պատվիրատուն։ Այդ ժամանակ ես պատրաստվում էի գնալ այնտեղ ձուկ որսալու և նավակով զբոսնելու։ Այդ պատճառով էլ նամակով դիմեցի տուրիստական գրասենյակ տեղեկություններ ստանալու։ Իմ ազգանունը և հասցեն անկասկած ընդգծված էին այդ գրասենյակի կողմից հրապարակվող հնարավոր պատվիրատուների ցուցակում, որովհետև ինձ տառացիորեն ծածկեցին տասնյակ նամակներով, բրոշուրներով ու տպագիր գնահատականներով, որոնք ստացվում էին տուրիստական ճամբարներից և առանձին ուղեկցորդներից։ Ես բոլորովին շփոթվել էի և չգիտեի ինչ ընտրել, և այստեղ տուրիստական մի ճամբարի տնօրեն խելամիտ քայլ արեց։ Նա ինձ ուղարկեց Նյու Յորքում ապրող այն մարդկանց ազգանուններն ու հեռախոսի համարները, որոնք իր մոտ ինչ-որ ժամանակ հանգստացել էին, և խորհուրդ էր տալիս զանգահարել նրանց անձամբ պարզելու համար, թե ինքն ինչ կարող է առաջարկել իր պատվիրատուներին։ Ի զարմանս ինձ, ես այդ ցուցակում գտա իմ ծանոթներից մեկին, զանգահարեցի նրան, հարցրի իր տպավորությունների մասին, իսկ այնուհետև հեռագրով հայտնեցի իմ ժամանման օրը այդ ճամբար։ Մնացած բոլորն աշխատում էին իմ վզին փաթաթել իրենց ծառայությունները, իսկ այդ երիտասարդն ինձ հնարավորություն տվեց նախաձեռնություն հանդես բերել։ Նա շահեց. 25 դար առաջ չինացի իմաստուն Լաո Ցզին ասել է որոշ ճշմարտություններ, որոնք այս գրքի ընթերցողները կարող են կիրառել նաև այսօր։ Հարյուրավոր լեռնային վտակներից, գետերի և ծովերի տուրք ստանալու պատճառն այն է, որ վերջիններս գտնվում են ավելի ցածր դիրքում։ Դրա շնորհիվ նրանք կարող են իշխել բոլոր լեռնային վտակների վրա։ Ճիշտ այդպես էլ իմաստունը, որ ցանկանում է լինել մարդկանցից բարձր, դնում է իրեն նրանցից ցածր, ցանկանալով լինել նրանց առջևում, նա կանգնում է նրանցից հետո։ Ահա թե ինչու, չնայած նա գտնվում է մարդկանցից բարձր, բայց նրանք չեն զգում նրա ծանրությունը, չնայած նրա տեղը իրենց առջևում է, բայց նրանք դա վիրավորական չեն համարում։ Այսպիսով, եթե ցանկանում եք որևէ մեկին հակել ձեր տեսակետին, կատարեք 7-րդ կանոնը։ Թող ձեր զրուցակիցը կարծի, որ տվյալ միտքը պատկանում է իրեն։ Գլուխ 8-րդ։ Բանաձև, որը ձեզ համար հրաշքներ կգործի։ Հիշեք, որ ձեր զրուցակիցը կարող է լինել լիովին սխալ, բայց նա այդպես է մտածում։ Մի դատապարտեք նրան։ Այլ կերպ կարող է վարվել յուրաքանչյուր հիմար։ Փորձեք հասկանալ նրան։ Միայն իմաստուն, համբերատար, արտասովոր մարդիկ են փորձում այդ անել։ Այն բանի համար, որ ուրիշը մտածում կամ վարվում է հատկապես այսպես և ոչ թե այնպես, միշտ պատճառ կա։
Պարզեք այդ թաքնված պատճառը, եւ դուք կունենաք նրա գործողությունների եւ հնարավոր է նաեւ այդ անհատի բանալին։ Աշխատեք ազնվորեն ձեզ դնել նրա տեղը։ Ինքներդ ձեզ հարց տվեք. Եթե ես լինեի նրա վիճակում, ինձ ինչպես կզգայի, ինչպիսի վերաբերմունք ցույց կտայի։ Եվ դուք կխնայեք բավական ժամանակ եւ նյարդեր, քանի որ եթե մենք հետաքրքրվենք պատճառով, ապա քիչ հավանական է, որ մեզ համար արդյունքը տհաճ լինի։ Եվ բացի դրանից, մարդկային փոխհարաբերությունների հարցում ձեր վարպետությունը կտրուկ կաճի։ Մի ոպե կանգ առեք, ասում է Քենթի Մ. Գուդը իր ինչպես մարդկանց ոսկի դարձնել գրքում։ Մի ոպե կանգ առեք, որպիսի համեմատեք սեփական գործերի հանդեպ ձեր սուր հետաքրքրությունը մնացած ամեն ինչի հանդեպ, ձեր թույլ շահագրգռվածության հետ։ Եվ ճանաչեք հասկանալ, որ աշխարհում բոլորն են ունենում ճիշտ այդպիսի զգացումներ։ Եվ եթե դուք Լինկոլնի եւ Ռուզվելտի նման հասկանաք այդ, ապա նշանակում է ձեզ հաջողվել է հասնել նրան, ինչը ցանկացած պաշտոն զբաղեցնելու համար միակ անկյունակարն է, բացի բանտի վերակացուի պաշտոնից։ Այսինքն, մարդկային փոխհարաբերություններում հաջողությունը կախված է ուրիշի տեսակետն իր համար պարզելու բարյացակամ ձգտումից։ Տարիներ շարունակ ես իմ ազատ ժամանակի զգալի մասն անց էի կացնում ոտքով կամ ձիով զբոսնելով տանս մոտ գտնվող անտառում։ Որոշ առումով ես նմանվում էի հին Գալիայի դրուիդներին, նրանց պես էլ ես պատրաստ եմ խոնարվել կաղնիներին։ Ահա թե ինչու ինձ համար ցավալի էր տեսնել, թե ինչպես են ամեն ամառ մատղաշ ծառերն ու թփերը ոչնչանում պատահական հրդեհներից։ Այդպիսի հրդեհները ոչ անզգույշ ծխողների մեղքով չէին առաջանում։ Դրանց մեղավորները գրեթե միշտ վայրի ձևով անտառում ապրելու եկած երեխաներն էին։ Նրանք իրենց համար կերակուր էին պատրաստում ծառերի տակ, խարույկների վրա եփում էին նրբերշիկ կամ ձու։ Դեպքեր են եղել, որ այդ հրդեհներն այնքան կատաղաբար են փոթորկել, որ նրանց մարելու համար անհրաժեշտ է եղել հրշեջ խումբ կանչել։ Անտառում կախված էր հայտարարություն, որը զգուշացնում էր, որ խարույկ վառողին սպառնում է տուգանք կամ նույնիսկ բանտարկություն։ Սակայն հայտարարությունը գտնվում էր անտառակի քիչ հաճախող մասում, և հազիվ թե երեխաներից որևէ մեկը ընդհանրապես տեսած լիներ այն։ Ենթադրվում է, որ անտառակում կարգու կանոնին պետք է հետևեր հեծյալ ոստիկանը, բայց նա իր պարտականություններին բավականաչափ լրջորեն չէր վերաբերվում, և ամեն ամառ անտառն առաջվա նման ոչնչանում էր կրակից։ Մի անգամ այնպես պատահեց, որ ես գլխապատառ նետվեցի ոստիկանի հետևից, որպիսի հայտնեմ, որ անտառում հրդեհ է սկսվել, և կրակն արագությամբ տարածվում է։ Ես նրան խնդրեցի հրշեջներ կանչել, բայց նա լիակատար անտարբերությամբ պատասխանեց, որ դա իրեն չի վերաբերում, չէ որ վառվում է ոչ իր տեղամասում։ Ես հուսահատության մեջ ընկա, և այդ ժամանակից ի վեր ձիով զբոսնելիս իմ վրա վերցրի հասարակական սեփականության պահպանման գծով ինքնակոչ կոմիտեի մեկ մարդուց բաղկացած դերը։ Վախենում եմ, որ սկզբնական շրջանում ես չէի ել փորձում գործին նայել երեխաների տեսանկյունից։ Հենց որ ծառերի տակ խարույկ էի տեսնում, ինձ կորցնում էի։ Ես այնքան էի շտապում կարգու կանոն հաստատել, որ ցանկանալով լավ բան անել, վատն էի անում։ Մոտենում էի երեխաներին, նախազգուշացնում, որ նրանց կարող եմ բանտարկել խարույկ վառելու համար, և կտրուկ տոնով հրամայում էի հանգցնել այն։ Եթե նրանք հրաժարվում էին, ես սպառնում էի ձերբակալությամբ։ Պարզապես իմ զգացողություններին ելք էի տալիս, առանց խորելու, թե ինչ են մտածում երեխաները։ Արդյունքը, երեխաները ենթարկվեցին, վիրավորված դժկամությամբ, բայց ենթարկվեցին։ Իսկ երբ հեռանում էի և գտնվում էի բլրի մյուս կողմում, նրանք ամենայն հավանականությամբ նորից էին խարույկ վառում անտառը մոխրի վերածելու մոլեգին ցանկությամբ։ Ինձ թվում է, տարիների հետ սկսել եմ մի փոքր ավելի լավ հասկանալ մարդկային փոխհարաբերությունները, ձեռք եմ բերել մի փոքր ավելի նրբազգացողություն, մի փոքր ավելի հակվածություն իրերին նայելու ուրիշի տեսանկյունից։ Այժմ, հրամայելու փոխարեն բոցավառվող խարույկին մոտենալով, ես սկսեցի մոտավորապես այսպես. Երեխաներ, լավ եք անցկացնում ժամանակը, ի՞նչ եք մտադիր պատրաստել ընթրիքին։ Երեխա ժամանակ ես էլ էի սիրում խարույկ վառել, ասենք հիմա էլ եմ սիրում։ Միայն գիտեք, անտառում դա շատ վտանգավոր է։ Ես չեմ կասկածում, երեխաներ, որ ձեզնից ոչ մի վատ բան չի կարելի սպասել, բայց ոչ բոլորն են այդքան զգուշ, ինչպես դուք։ Կարող են ուրիշ տղաներ գալ,
Եվ նայելով ձեզ, նրանք էլ կցանկանան խարույկ վառել։ Իսկ հետո տուն կգնան, առանց կրակը հանգցնելու։ Խարույկից կայրվեն 4 տերևները եւ ծառերը կոչնչանան։ Այստեղ կարող են ընդհանրապես ծառեր չմնալ, եթե մենք ավելի զգույշ չլինենք։ Չէ՞ որ կարող են ձեզ բանտ նստեցնել այս խարույկը վառելու համար։ Բայց ես չեմ ուզում ինձ պետի տեղ դնել եւ փչացնել ձեր հաճույքը։ Ինձ համար հաճելի է, որ դուք ուրախ եք։ Միայն խնդրում եմ, հենց հիմա խարույկից հեռացրեք բոլոր տերևները եւ չմոռանաք հեռանալիս հողով ծածկել այն։ Հողը մի քիչ շատ լցրեք։ Իսկ երբ հաջորդ անգամ զվարճանաք, խնդրում եմ ձեր խարույկը վառեք բլրից այն կողմ, փոսի մեջ, որտեղ ավազ է։ Այնտեղ ամենաանվտանգ տեղն է։ Շնորհակալություն, երեխաներ։ Հաջողություն ձեզ։ Այդպիսի զրույցից հետո ամեն ինչ այլ կերպ ընթացավ, բոլորովին այլ կերպ։ Երեխաների մոտ համակորցակցելու ցանկություն առաջացավ։ Ոչ մի վիրավորվածություն, ոչ մի կամակորություն։ Նրանց չէին ստիպել ենթարկվել հրամանների, նրանց ինքնասիրությունը չէր տուժել։ Բարձրացել էր նրանց տրամադրությունը, ինչպես նաև իմը, քանի որ ես լուծեցի կոնֆլիկտը հաշվի առնելով նրանց տեսակետը։ Վաղը, մինչև որևէ մեկի խնդրելը, որ նա հանգցնի խարույկը, մինչև լոգարանը մաքրելու ավտահեղուկը գնելը, կամ մինչև կարմիր խաչին $50 նվիրելը, չարժե արդյոք մի փոքր դադար տալ, փակել աչքերը եւ փորձել իրադրությունը գնահատել ուրիշի տեսանկյունից։ Ինքներդ ձեզ հարց տվեք. ինչու նա պետք է ցանկանա այդ անել։ Ճիշտ է, դրա համար ժամանակ կպահանջվի, բայց դրա փոխարեն դուք բարեկամներ ձեռք կբերեք եւ կհասնեք լավագույն արդյունքների, ընդ որում բարերի եւ ջանքերի նվազագույն ծախսումով։ Մինչև ինձ անհրաժեշտ մարդուն հանդիպելը, ավելի լավ է ես 2 ժամ քայլեմ նրա գրասենյակի առջևի մայթով, ասում է Հարվարդի առևտրական դպրոցի դեկան Դոնհեմը, քան մտնեմ նրա առանձնասենյակ, բոլորովին հստակ պատկերացում չունենալով այն մասին, թե ես ինչ եմ ասելու եւ թե ինչ է ամենայն հավանականությամբ այնքանով որքանով ինձ հայտնի են նրա հետաքրքրություններն ու հակումները, նա ինձ պատասխանելու։ Դա այնքան կարեւոր է, որ ես մեկ անգամ եւս կկրկնեմ։ Մինչև ինձ անհրաժեշտ մարդուն հանդիպելը, ավելի լավ է ես 2 ժամ քայլեմ նրա գրասենյակի առջևի մայթով, քան մտնեմ նրա առանձնասենյակ, բոլորովին հստակ պատկերացում չունենալով այն մասին, թե ես ինչ եմ ասելու եւ թե ինչ է ամենայն հավանականությամբ այնքանով, որքանով ինձ հայտնի են նրա հետաքրքրություններն ու հակումները, նա ինձ պատասխանելու։ Եթե այս գիրքը կարդալով դուք նրանից վերցնեք միայն մի բան, միշտ ուրիշի տեսակետը հաշվի առնելով եւ իրերին ոչ միայն սեփական, այլեւ ուրիշի աչքերով նայելու, մտածելու եւ պատրաստակամություն ցուցաբերելու սկզբունքով, դուք կլինեք ավելի խելամիտ։ Այսպիսով, եթե ցանկանում եք որևէ մեկին տարհամոզել առանց դժգոհության կամ վիրավորանք առաջացնելու, կատարեք 8-րդ կանոնը։ Անկեղծորեն ճանաչեք իրերին նայել ձեր զրուցակցի տեսակետից։ Գլուխ 9-րդ։ Ինչ է ցանկանում յուրաքանչյուր ոք։ Չէիք ցանկանա արդյոք ձեր տրամադրության տակ ունենալ կախարդանքի խոսք, որը վերջ կտար բոլոր վեճերին, կվերացներ ամեն տեսակ անբարյացկամություն, կստեղծեր բարեկամական մթնոլորտ եւ ուրիշին կդրթեր ուշադրությամբ ձեզ լսել։ Այո, շատ լավ։ Սկսենք հետեւյալ խոսքերով։ Ես բոլորովին էլ ձեզ չեմ հանդիմանում ձեր ունեցած զգացմունքների համար։ Եթե ձեր տեղը ես լինեի, անկասկած նույնպիսի զգացում կունենայի։ Այսպիսի խոսքերն անպայման կմեղմացնեն նույնիսկ աշխարհի ամենակռվասեր ձեր փնփնթանին, եւ դուք կարող եք դա հաստատել, եթե 100% անկեղծ լինեք։ Չէ՞ որ եթե դուք ուրիշի տեղը լինեիք, անկասկած նույն բանը կզգայիք, ինչ որ նա։ Ես կուզենայի դա օրինակով ցույց տալ։ Վերցնենք Ալ Կապոնեին։ Ենթադրենք, որ դուք ժառանգել եք նույն օրգանիզմը, եռանդունությունն ու խելքը, ինչ որ Ալ Կապոնեն։ Ենթադրենք, որ դուք կգտնվեիք նույնպիսի միջավայրում եւ կունենայիք նույն կյանքի փորձը, ինչ նա։ Այդ ժամանակ դուք կդառնայիք ճիշտ այնպիսին, ինչպիսին նա էր, եւ կլինեիք այնտեղ, որտեղ նա էր։ Քանի որ հենց կոնկրետ հանգամանքները, միայն ու միայն հանգամանքները դարձրին նրան այնպիսին, ինչպիսին որ էր։ Օրինակ, միակ պատճառը, որ դուք շարաչող օծ չեք, այն է, որ ձեր հայրն ու մայրը շարաչող օծեր չեն եղել։ Միակ պատճառը, որ դուք չեք համբուրում կովերին եւ չեք խոնարհվում օծերին, այն է,
որ դուք չեք ծնվել հնդկական ընտանիքում բրահմապուտրայի ափերին։ Ձեր անձնական վաստակնային բանում, որ դուք այնպիսին եք, ինչպիսին որ կաք, բոլորովին էլ մեծ չէ։ Եվ հիշեք, որ այն մարդը, որը գալիս է ձեզ մոտ գրգռված, նախատրամադրված, չցանկանալով խելամիտ դատել, շատ թե քիչ մեղք ունի, որ ինքն այդպիսին է։ Խղճացեք թշվառին, վշտացեք նրա համար, կարեկցեք նրան։ Ինքներդ ձեզ ասեք այն, ինչ սովորաբար ասում էր Ջոն Բ. Հոֆը, երբ տեսնում էր փողոցում քարշ եկող հարբած թափառականին. Ահա թե ինչ կլինեի ես, եթե չլիներ Աստծո ողորմածությունը։ Մարդկանց 75%-ը, որոնց դուք վաղը կհանդիպեք, ծարավի են կարեկցանքի։ Տվեք նրանց այդ, և նրանք կսիրեն ձեզ։ Մի անգամ ռադիոյով ելույթ էի ունենում Լուիզա Մեյ Օքլոթին, փոքրիկ կյանքի վիպակի հեղինակին նվիրված հաղորդման մեջ։ Իհարկե ես գիտեի, որ նա ապրել է Կոնկորդում, Մասաչուսեթսի նահանգում, որտեղ էլ գրել է իր անմահ ստեղծագործությունները։ Բայց եւ այնպես, առանց մտածելու, թե ինչ եմ ասում, ես պատմում էի, թե ինչպես եմ եղել նրա հայրենի Կոնկորդ քաղաքում, Նյու Հեմփեշի նահանգում։ Եթե ես Նյու Հեմփեշիրը հիշատակած լինեի միայն մեկ անգամ, դա որոշչապով ներելի կլիներ։ Բայց ավաղ, ես այն արտասանեցի երկու անգամ։ Ես թաղվեցի խայթող հանդիմանություններով լինամակների ու հերագրերի տարապիտակ, որոնք իմ անպաշտպան գլխով պտույտ էին գալիս, ինչպես իշամեղուների պարսը։ Նամակներից շատերը զայրացկոտ էին, շատերը վիրավորական։ Հինավուրց տոհմից միտիկին, որը հասակ էր առել Կոնկորդում, Մասաչուսեթսի նահանգում, եւ որն այժմ ապրում էր Ֆիլադելֆիայում, ինձ վրա թափեց իր ողջ կատաղությունը։ Այնքան բուրն էր նրա վրդովմունքը, որ կարելի էր մտածել, որ ես Միս Օլքոթին մեղադրում եմ այն բանում, որ նա մարդակեր է Նոր Գվինեայից։ Կարդալով նրա նամակը, ինքս ինձ ասացի. «Փառք Աստծո, որ ես այս տիկնոջ ամուսինը չեմ»։ Ես ցանկացա գրել նրան եւ տեղեկացնել, որ եթե ես սխալ եմ թույլ տվել աշխարհագրությունից, ապա ինքը գաղափար անգամ չունի քաղաքականությունից։ Այդպիսին էի պատկերացնում իմ առաջին նախադասությունը։ Այնուհետև պատրաստվում էի բացեի բաց ասելու այն ամենը, ինչ մտածում էի նրա մասին, ամենաշիտակ արտահայտություններով։ Բայց ես այդ չասացի։ Ես ինձ հավաքեցի, հասկացա, որ այդպես կարող է վարվել ցանկացած դյուրաբորբոք հիմար, և որ հիմարների մեծամասնությունը հենց այդպես էլ կաներ։ Ես ցանկացա հիմարներից մի փոքր ավելի խելացի լինել, և նրա թշնամանքը վերափոխել բարեկամական վերաբերմունքի։ Խնդիրը հեշտ չէր, սակայն նման խաղն ինձ դուր էր գալիս։ Ինքս ինձ ասացի. «Ի վերջո, նրա տեղը ես հնարավոր է, որ նույնպիսի զգացմունքներ կունենայի»։ Եվ որոշեցի հանդես բերել նրա տեսակետի ըմբռնումը։ Երբ հաջորդ անգամ Ֆիլադելֆիա ժամանեցի, զանգահարեցի նրան, մոտավորապես այսպիսի խոսակցություն տեղի ունեցավ. «Ես. Միսիս Այնինչ, մի քանի շաբաթ առաջ դուք ինձ նամակ էի գրել, և ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ դրա համար»։ Նա, բարեկիշտ կնոջ հստակ ձայնով. «Ում հետ պատիվ ունեմ խոսելու»։ «Ես. Մենք իրար հետ ծանոթ չենք. Իմ անունը Դեյլ Քարնեգի է. Դուք անցած կիրակիներից մեկի ընթացքում ռադիոյով լսել եք իմ ելույթը Լուիզա Մեյ Օլքոդի մասին, երբ ես աններելի սխալ եմ թույլ տվել, ասելով, որ նա ապրել է Կոնկորդում, Նյու Համփեշիրի նահանգում. Դա հիմարագույն սխալ է, և ես ցանկանում եմ դրա համար ներողություն խնդրել»։ «Դուք այնքան սիրալիր եք եղել, որ ժամանակ եք գտել ինձ գրելու»։ Նա. «Ցավում եմ, միստր Քարնեգի, որ այդպիսի տոնով եմ գրել. Ես կորցրել էի համբերությունս. Ես պետք է ներողություն խնդրեմ»։ «Ես. Ոչ, ոչ, ոչ թե դուք, այլ ես պետք է ներողություն խնդրեմ»։ Նույնիսկ դպրոցականն այդ չէր ասի, որ ես ասացի. «Ես ռադիոյով հենց հաջորդ կիրակի ներողություն խնդրեցի, և հիմա ցանկանում եմ ներողություն խնդրել անձամբ ձեզնից»։ Նա. «Ես ծնվել եմ Կոնկորդում, Մասաչուսեթսի նահանգում. Մեր ընտանիքը 200-ամյակի ընթացքում կարևոր դեր է խաղացել այդ նահանգի գործերում, և ես շատ եմ հպարտանում իմ հայրենի նահանգով. ինձ իրոք շատ վշտացրեց ձեր պնդումը, որ Միս Օքլոթը ծնվել է Նյու Համփեշում, բայց ես իսկապես ամաչում եմ այդ նամակի համար»։ «Ես. Հավատացեք, որ ես 10 անգամ ավելի վշտացա. իմ սխալը Մասաչուսեթս նահանգին վնաս պատճառեց, բայց զգալի վնաս հասցրեց նաև ինձ.
Այնքան հազվադեպ է պատահում, որ ձեր դիրքի և ձեր մակարդակի մարդիկ ռադիոյով ելույթ ունեցողին նամակ գրելու ժամանակ գտնեն։ Եվ ես հուսով եմ, որ դուք իմ հաղորդումներում որևէ սխալ հայտնաբերելու դեպքում ինձ կրկին կգրեք։ Նա. Գիտեք, ինձ համար շատ հաճելի է, որ դուք այդպես եք ընդունել իմ քննադատությունը։ Դուք ըստ երևույթին շատ սիրալի մարդ եք։ Ես շատ կուզենայի ձեզ հետ մոտիկից ծանոթանալ։ Այսպիսով ներողություն խնդրելու և իր տեսակետի ըմբռնումն հանդես բերելու շնորհիվ ես նրան դրդեցի նույնպես ներողություն խնդրել և հանդես բերել իմ տեսակետի ըմբռնումը։ Ես բավականություն եմ զգում, որ ինձ հաջողվեց զգաստանալ, բավականություն այն բանից, որ վիրավորանքին պատասխանեցի սիրալիրությամբ։ Կարողանալով նրան դուր գալ, ես ստացա շատ ավելի մեծ, իսկական բավականություն, քան եթե ամբողջ սրտով նրան գրողի ծոցն ուղարկեի։ Յուրաքանչյուրը, որ դառնում է սպիտակ տանտերը, գրեթե ամեն օր բախվում է մարդկային փոխհարաբերությունների նուրբ խնդիրներին։ Պրեզիդենտ Թավտը բացառություն չէր կազմում և սեփական փորձից գիտեր, թե որքան մեծ նշանակություն ունի կարեկցանքի դրսևորումը անբարյացկամ զգացմունքների քայքայող թթվի չեզոքացման համար։ Իր էթիկան ծառայության մեջ գրքում Թավտը բերում է բավական զվարճալի պատմություն այն մասին, թե ինչպես էր իրեն հաջողվել մեղմացնել մի հիասթափված փառասեր մոր զայրույթը։ Վաշինգտոնում հայտնի միտիկին, գրում է Թավտը, որի ամուսինն ուներ բավական մեծ քաղաքական կշիռ, վեց շաբաթ շարունակ համառորեն այցելում էր ինձ, ձգտելով հասնել նրան, որ իր տղային պաշտոն տայի որևէ հիմնարկությունում։ Նա իր համար կանխապես ապահովել էր հսկայական թվով սենատորների և կոնգրեսականների պաշտպանությունը և գալիս էր նրանց հետ միասին, հետևելով, որ նրանք բավականաչափ պերճախոս ելույթներ ունենան։ Սակայն այդ պաշտոնը պահանջում էր համապատասխան մասնագիտական պատրաստվածություն, և այն հիմնարկության ղեկավարի երաշխավորությամբ, որին վերաբերում էր խոսքը, ես ուրիշ թեկնածուի նշանակեցի։ Դրանից հետո ես այդ երիտասարդի մորից նամակ ստացա, որտեղ նա ինձ մեղադրում էր երախտամոռության մեջ, քանի որ ես չցանկացա նրան երջանկացնել, չնայած դրա համար բավական էր, որ ես մատս շարժեի։ Այնուհետև նա գանգատվում էր, որ չնայած ինքն ամեն տեսակի ճնշում է գործադրել նահանգի պատվիրակության վրա, որի հետևանքով պատվիրակության բոլոր անդամները քվեարկել են այն վարչական օրինագծի կողմը, որում ես հատկապես շահագրգռված եմ, ես նրան երախտապարտ եղա այս ձևով։ Երբ այդպիսի նամակ եք ստանում, ձեր առաջին ցանկությունը լինում է շշպրել անտակտություն թույլ տված կամ իրեն բավական անպատկառ ձևով պահած մարդուն։ Հնարավոր է, որ անմիջապես գրեք պատասխանը։ Այնուհետև, եթե դուք խելոք մարդ եք, կփակեք այդ նամակը ձեր գրասեղանի դարակում, հանեք այն մի երկու օրից, նման նամակները միշտ էլ կարող են մի երկու օր սպասել, և դրանից հետո դուք այլևս չեք ուղարկի։ Հենց այդպես էլ ես վարվեցի։ Հետո նստեցի գրասեղանի մոտ և գրեցի, որքան հնարավոր է հարգալից մի նամակ։ Ես նրան գրեցի, որ հասկանում եմ ստեղծված իրավիճակում իր մայրական զգացումները, բայց փաստորեն իրավունք չունեմ տվյալ պաշտոնում նշանակելու որևէ մեկին, ելնելով միայն անձնական նախապատվությունից, որ ես պարտավոր եի ընտրել մասնագիտական պատրաստվածություն ունեցող մարդու, և այդ պատճառով հետևել եմ հիմնարկության ղեկավարի երաշխավորությանը։ Ես նաև հույս հայտնեցի, որ նրա որդին իր ներկա պաշտոնում ևս կկարողանա հասնել նրան, ինչին ինքն այդքան ձգտում է։ Այդ նամակը նրան հանդարտեցրեց, և նա մի գրությամբ ինձնից ներողություն խնդրեց նախորդ նամակի համար։ Սակայն իմ կողմից առաջ քաշված թեկնածուն չհաստատվեց, և որոշ ժամանակ անց ես ստացա մի նամակ իբր այդ տիկնոջ ամուսինը, չնայած որ գրված էր նույն ձեռագրով, ինչով որ նախորդ բոլոր նամակները։ Ինձ հայտնում էին, որ այդ գործի պատճառած վշտի հետևանքով տիկինը նյարդային խանգարում է ստացել, պարկել է և ծանր հիվանդացել, ստամոքսի քաղցկեղ ունի։ Չէի համաձայնվի արդյոք նրան վերադարձնել առողջությունը, նախորդ թեկնածուի փոխարեն իր որդուն նշանակել այդ պաշտոնում։ Ստիպված եղա ևս մի նամակ գրել, այս անգամ արդեն ամուսնուն, որտեղ հույս էի հայտնում, որ ախտորոշումը չի հաստատվի, և հայտնում էի, որ կիսում եմ կնոջ ծանր հիվանդության արթիվ նրա վիշտը, և որ այնուամենայնիվ ի վիճակի չեմ հեռացնելու ավելի վաղ ներկայացված թեկնածուին։ Իմ նշանակած աստիճանավորը հաստատվեց իր պաշտոնում, իսկ իմ նշած նամակը ստանալուց երկու օր անց սպիտակ տանը համերգ տրվեց։ Առաջինները, որ ողջունեցին Միսիս Թավտին և ինձ, այդ ամուսիններն էին, չնայած, որ կինը դեռ վերջերս պարկած էր մահվան մահճում։
Սը Յորքը ըստ երևույթին Ամերիկայի լավագույն երաժշտական իմպրեսարիոն է։ Երկու տասնամյակի ընթացքում նա կազմակերպում էր արտիստների ելույթներ, այնպիսի համաշխարհային մեծությունների, ինչպիսիք են Շալյապինը, Այսեդորա Դունկանը և Պավլովան։ Յուրոքը պատմել է ինձ, որ վառ խառնվածքի տեր աստղերի հետ շփվելուց ստացած իր առաջին դասերից մեկը, նրանց անհետ-հետ զգայությունների հանդեպ կարեկցանք, կարեկցանք, կարեկցանք և կրկին անգամ կարեկցանք դրսևորելու անհրաժեշտությունն է։ Երեք տարի նա իմպրեսարիոն էր Ֆյոդոր Շալյապինի, որն ուներ հրաշալի բաս, և մեկն էր այն երգիչներից, որոնք երբևիցե ցնցել են Մետրոպոլիտեն օպերային թատրոնի օթյակները վարձող միլիոնատերերին։ Եվ չնայած դրան, Շալյապինը միշտ իրենից անլուծելի խնդիրներ էր ներկայացնում։ Նա իրեն երես առատ երեխայի պես էր պահում։ Յուրոքը շատ ինքնատիպ էր նրան բնութագրում։ Ամեն տեսակետից դա ոչ թե մարդ էր, այլ սատանան գիտի թե ինչ։ Զանգահարում է օրինակ Շալյապինը Յորքին այն օրվա առավոտյան 12-ի կողմերը, երբ երեկոյան նշանակված համերգ ունի, և ասում. «Սոլ, ես ինձ սարսափելի եմ զգում. Կոկորդս նման է հում կոտլետի, երեկոյան չեմ կարողանա երգել»։ Արդյոք Յորքը սկսում էր նրա հետ վիճաբանել, ով ոչ, նա գիտեր, որ անտրեպենյորը չէր կարող արտիստների հետ այդպես վարվել։ Նա անմիջապես գալիս էր Շալյապինի մոտ, հյուրանոց, և ամեն կերպ ցավակցում էր նրան։ «Ցավալի է», սաստիկ վշտանում էր նա։ «Ցավալի է, խեղճ մարդ, իհարկե չեք կարող երգել. Ես հենց հիմա կհետաձգեմ համերգը, դա ձեր վրա կնստի ընդամենը ինչ-որ մի քանի հազար դոլար, բայց դա ձեր համբավի հետ համեմատած շատ չնչին բան է»։ Այդ ժամանակ Շալյապինը խորը հոգոցով ասում էր. «Թերևս ավելի լավ կլինի, որ մի փոքր ուշ անցնեք, եկեք հինգին, կտեսնենք, թե ինչպես ինձ կզգամ»։ Ժամը հինգին Յուրոքը նորից սլանում էր նրա մոտ, հյուրանոց, և ամեն կերպ ցավակցում։ Նա նորից պնդում էր, որ համերգը հետաձգվի, և կրկին Շալյապինը հոգոց քաշելով ասում էր. «Միգուցե ավելի լավ կլինի, որ դուք մի փոքր ավելի ուշ անցնեք, հնարավոր է, որ ես ինձ ավելի լավ զգամ»։ 7:30-ին մեծ բասը համաձայնում էր երգել, բայց միայն մի պայմանով. Յորքը պետք է Մետրոպոլիտենի բեմից հայտարարեր, որ Շալյապինն ուժեղ մրսած է և ձայնը կտրված։ Յորքը կեղծավորաբար համաձայնում էր, չնայած որ չէր պատրաստվում ոչ մի նման բան անել։ Նա գիտեր, որ դա է հավանականությունը, որը ստիպելու է մեծ երգիչին բեմ դուրս գալ։ Այսպիսով, եթե ցանկանում եք մարդկանց հակել ձեր տեսակետին, կատարեք 9-րդ կանոնը. կարեկցանքով վերաբերվեք ուրիշների մտքերին և ցանկություններին։ Գլուխ 10-րդ. Կոչ, որ բոլորի սրտով է։ Ես հասակ եմ առել Միսուրիի նահանգում, այն վայրերից ոչ հեռու, որտեղ ապրում էր Ջեսի Ջեմսը և առիթ եմ ունեցել լինելու Քրինում գտնվող Ջեմսերի ֆերմայում, որտեղ դեռ մինչև այժմ էլ ապրում է նրա որդին։ Նրա կինն ինձ պատմում էր, թե ինչպես էր Ջեսին գնացքներ թալանում, հարցակումներ գործում բանկերի վրա, իսկ դրամը բաժանում հարևան ֆերմերներին, որպիսի նրանք կարողանային վճարել գրավաթղթերի դիմաց։ Ջեսին հավանաբար հոգու խորքում իրեն իդեալիստ էր համարում, ճիշտ այնպես, ինչպես հոլանդացի Շուլցը, երկու ատրճանակ Քրոուլին և Ալկապոնեն, երկու սերունդ հետո։ «Բանն այն է, որ յուրաքանչյուրը, որին դուք հանդիպել եք, նույնիսկ այն մարդը, որին դուք տեսնում եք հայլու մեջ, իր մասին բարձր կարծիք ունի և ցանկանում է սեփական աչքերում լինել վեհանձն և այլասեր»։ Ջ. Փիրփոնտ Մորգանը մի անգամ իր նմանատիպ գործերից մեկում նկատել է, որ մարդու յուրաքանչյուր արարքը միշտ ունի երկու դժթապաճառ. առաջինը գեղեցիկ տեսք ունեցող, երկրորդը իսկական։ Իսկական դժթապաճառը մարդն ինքն է գիտակցում, պետք չէ այն շեշտել, բայց մենք բոլորս, հոգու խորքում լինելով իդեալիստներ, սիրում ենք մտածել գեղեցիկ դժթապաճառների մասին։ Դրա համար էլ, որպեսզի ազդեք մարդկանց վրա, կոչ արեք ավելի ազնիվ դժթապաճառների։ Բայց արդյոք արդարացնում է իրեն այդպիսի իդեալական մոտեցումը գործնական հարաբերություններում։ Եկեք տեսնենք։ Վերցնենք Հեմիլտոն Ջ. Ֆարելի դեպքը, Ֆարել Միչել, Գլենդելեն, Փենսիլվանիայի նահանգ ընկերությունից։ Ֆարելն ուներ դժգոհ կենդոր, որը սպառնում էր մեկնել։ Վարձակալման պայմանագրի ժամկետը լրանում էր 4 ամիս հետո միայն, բնակվարձը ամիսը $55 էր, չնայած դրան կենդորը զգուշացնում էր,
որ անհապաղ մեկնում է, անկախ պայմանագրի գործողության ժամկետից։ Այդ մարդիկ ապրել էին իմ տանն ամբողջ ձմեռ, տարվա ամենաթանկարժեք ժամանակը, ասում էր Ֆարելը, լսարանի առջև շարադրելով իր պատմությունը։ Ես գիտեի, որ ինձ համար դժվար կլինի կրկին վարձով տալ այդ բնակարանը միջև ուշ աշուն։ Ես հասկանում էի, որ զրկվում էի $220, և հավատացեք, ես ինձ կորցրել էի։ Ուրեմն այսպես, եթե ես գործեի սովորական ձևով, կգնայի այդ կենվորի մոտ և խորհուրդ կտայի վերընթերցել պայմանագիրը, նրան ցույց կտայի, որ մեկնելու դեպքում նա ստիպված կլինի անհապաղ վճարել մնացած 4 ամիսների համար, և որ ես կարող եմ ստանալ այդ դրամը դատարանով, և չեմ զլանա այդ անել։ Սակայն փրփրելու փոխարեն որոշեցի փորձել այլ գործելակերպ։ Այդ պատճառով էլ սկսեցի մոտավորապես այսպես. «Պարոն Դոու, ես լսեցի ձեր փաստարկները, սակայն չեմ կարողանում հավատալ, որ դուք որոշել եք մեկնել. Առաջին տարին չէ, որ ես բնակարաններ եմ վարձով տալիս, և այդ ժամանակամիջոցում մի փոքր սովորել եմ ճանաչել մարդկանց. Ինչ վերաբերում է ձեզ, ապա ես անմիջապես հասկացա, որ դուք խոսքի տեր մարդ եք. Դա ինձ համար այնքան անվիճելի է, որ ես նույնիսկ պատրաստ եմ համարձակության դիմել. Ահա թե ինչ եմ ցանկանում ձեզ առաջարկել. Հետաձգեք ձեր մեկնումը մի քանի օրով և մեկ անգամ ևս մտածեք. Եթե ինձ մոտ գաք միջև հաջորդ ամսվա մեկը, երբ պետք է բնակարանի վարձը վճարեք և ասեք, որ առաջվա նման ցանկանում եք մեկնել, ապա երաշխավորում եմ, որ ձեր որոշումը կհամարեմ վերջնական. Ես կտամ իմ համաձայնությունը ձեր մեկնելու համար, իսկ ինքս կիմանամ, որ իմ դատողություններում սխալվել եմ. Սակայն ես համոզված եմ, որ դուք ձեր խոսքի տերն եք և կկատարեք պայմանագրով ձեր վրա վերցված պարտավորությունները. Վերջի վերջո մենք մարդ ենք կամ կապիկ, և ընտրությունը սովորաբար կախված է հենց մեզնից։ Երբ այժմ հանգուցյալ Լորդ Նորթկլիֆն իմացավ, որ լրագրերից մեկը զետեղել է այն լուսանկարը, որը ինքը չէր ցանկանա հրապարակված տեսնել, խմբագրին նամակ գրեց։ Բայց արդյոք նա նույնը հայտարարեց. «Խնդրում եմ, մի հրապարակեք այլևս իմ այդ լուսանկարը, այն ինձ դուր չի գալիս»։ «Ոչ», նա վկայակոչեց ավելի վսեմ պատճառ։ Նա սկսեց հենարամ փնտրել հարգանքի և սիրո այն զգացման մեջ, որ մենք բոլորը ստացում ենք մեր մայրերի հանդեպ։ Նա գրեց. «Խնդրում եմ, այլևս մի տպագրեք այդ լուսանկարը, մորս այն դուր չի գալիս»։ Ջոն Ռ. Ռոքֆելլեր կրտսերին դուր չէր գալիս, որ ֆոտոթղթակիցներն ամբողջ ժամանակ նկարում էին երեխաներին, և որոշեց դրան վերջ տալ։ Սակայն նա ևս օգտագործեց ավելի վեհ դրդապատճառներ։ Նա չհայտարարեց. «Ես չեմ ցանկանում, որ դուք տպագրեք նրանց լուսանկարները»։ Ոչ, նա դիմեց մեր բոլորի մեջ խորը տեղավորված զգացմանը, երեխաներին վտանգից պաշտպանելու ձգտմանը։ Նա գրեց. «Դուք տղաներ, ինքներդ գիտեք ինչն ինչոց է. Ձեզնից ոմանք իրենց սեփական երեխաներն ունեն, և գիտեք, որ երեխաներին օգուտ չի բերում ավելորդ հրճակը»։ Երբ Սայրուս Քերտիսը, մեն նահանգից չքավոր պատանին, սկսում էր իր գլխապտույտ կարիերան, որը նրան դարձրեց միլիոնատեր, Saturday Evening Post և Ladies Home Journal ամսագրերի սեփականատեր, երբ նա դեռ նոր էր սկսում իր կարիերան, միջոցներ չուներ մյուս հրատարակիչների նման բարձր հոնարարներ վճարելու համար։ Նա ի վիճակի չէր առաջնակարգ հեղինակներին իր կողմը գրավել միայն դրամով, այդ պատճառով էլ դիմում էր նրանց ավելի վեհ զգացմունքներին։ Օրինակ, նա կարողացավ նույնիսկ Լուիզա Մեյ Օլքոլտին համոզել գրելու իր ամսագրի համար, երբ վերջինս գտնվում էր փառքի գագաթնակետին։ Եվ նա դրան հասավ, առաջարկելով $100 չեք ուղարկել ոչ թե գրողին, այլ նրա անունից այն բարեգործական հիմնարկությանը, որին նա ամենից հաճախ էր նվիրատվություններ անում։ Բայց հենց այստեղ թերահավատ մարդը կարող է ասել. «Օ, նման բաները սազում են Նորթկլիֆին, Նորթկլիֆներին կամ էլ գերզգայուն վիպասանուհուն. դա ինչ է որ»։ Կուզենայի տեսնել, թե ինչպես կարող եք ազդել այն անուղելի տիպերի վրա, որոնցից ես ստիպված եմ լինում ըստ հաշիվների դրամ ստանալ»։ «Հնարավոր է, որ դուք իրավացի եք, համընդհանուր միջոց չկա ոչ բոլոր տեսակի դեպքերի, ոչ էլ բոլոր մարդկանց համար»։ «Եթե դուք գոհ եք ձեր ներկայիս արդյունքներից, ապա ինչ կարիք կա որևէ բան փոխելու, իսկ եթե դժգոհ եք, ապա ինչու չփորձեք»։ Համենայն դեպս, ես կարծում եմ, որ իմ նախկին ունկնդիր Ջեմս Լ. Թոմասի պատմած հետևյալ իրական դեպքի մասին կարդալով,
դուք բավականություն կստանաք։ Ավտոմոբիլային մի ֆիրմայի 6 հաճախորդներ հրաժարվում էին սպասարկման համար իրենց ներկայացված հաշիվների դիմաց վճարել։ Նրանցից ոչ մեկը հաշիվներն ամբողջությամբ չէր շղթում, բայց յուրաքանչյուրը պնդում էր, որ որևէ կետ այնտեղ սխալ է գրանցված։ Ամեն դեպքում նրանք ստորագրությամբ հաստատեցին կատարված աշխատանքը, այդ պատճառով էլ ֆիրման չէր կասկածում իր արդարացիության մեջ և հայտարարեց այդ մասին։ Եվ դա նրա առաջին սխալն էր։ Ստորև թվարկվում են այն քայլերը, որ ձեռնարկեցին ֆիրմայի վարկային բաժնի աշխատակիցները, այդ ժամկետանց հաշիվների վճարումն ապահովելու համար։ Ինչ եք կարծում, նրանք հաջողության հասան։ Առաջին. Նրանք այցելում էին հաճախորդներից յուրաքանչյուրին և ուղղակի ասում, որ եկել են վաղուց ժամկետն անց հաշվի դիմաց դրամը ստանալու։ Երկրորդ. Նրանք պարզ հասկանում էին, որ ֆիրման լիովին և անառարկելիորեն իրավացի է, և հետևաբար ինքը հաճախորդը լիովին և անառարկելիորեն անիրավացի է։ Երրորդ. Նրանք ակնարկում էին, որ ֆիրման ավտոմեքենաներից այնքան բան է հասկանում, որքան հաճախորդը երազում էլ չէր կարող տեսնել, ուրեմն ինչի մասին կարող է այստեղ վեճ լինել։ Չորրորդ հետևանքը, նրանք վիճում էին։ Արդյոք նշված մեթոդներից թեկուզ և մեկը համոզեց հաճախորդին վճարել հաշիվը։ Այս հարցին կարող եք ինքներդ պատասխանել։ Տարաձայնության տվյալ փուլում վարկային բաժնի վարիչն արդեն պատրաստ էր հակառակորդի վրա կրակ բացելու, օգնության կանչելով իրավաբանների մի ամբողջ գունդ, երբ բարեբախտաբար գործն ընկավ գլխավոր տնօրենի ձեռքը։ Նա տեղեկություններ հավաքեց պարտապանների մասին և պարզվեց, որ նրանք բոլորը սովորաբար վճարել են հաշիվներն առանց ուշացման, նշանակում է, ինչ-որ բան այնպես չի եղել, թույլ է տրվել ինչ-որ արմատական սխալ պարտքի գանձման ձևում։ Այդ ժամանակ գլխավոր տնօրենը Ջ.Լ. Թոմասին կանչեց իր մոտ և հանձնարարեց այդ մարման չենթարկվող հաշիվներով դրամը ստանալ։ Ահա թե ինչպիսի քայլեր ձեռնարկեց Թոմասը։ Առաջին. Յուրաքանչյուր պարտապանի իմ այցելելու նպատակը, պատմում էր Թոմասը։ Դարձյալ ժամկետը բավական անցած այդ հաշիվների վճարումն էր, հաշիվներ, որոնց ճշմարտությանը մենք բոլորովին չէինք կասկածում։ Սակայն ես այդ մասին չհիշատակեցի ոչ մի բառով։ Ես բացատրեցի, որ եկել եմ պարզելու, թե ինչ եմ արել կամ ինչ եմ բաց թողել։ Երկրորդ. Հաճախորդին պարզորոշ կերպով հասկացրի, որ մինչև իրեն չլսեմ, չեմ կարող ոչ մի կարծիք հայտնել։ Ես նկատեցի, որ ֆիրման անսխալականության հավանականություն չունի։ Երրորդ. Ես ցույց տվեցի, որ հետաքրքրվում եմ միայն իր ավտոմեքենայով և որ ինքը դրա մասին ավելի շատ բան գիտի, քան որևէ մեկ ուրիշը, որ ինքը այդ հարցում հեղինակություն է։ Չորրորդ. Ես հաճախորդին խոսելու հնարավորություն տվեցի, իսկ ինքս լսում էի նրան, ցուցաբերելով այն ամբողջ հետաքրքրությունն ու կարեկցանքը, որոնց կարիքը նա զգում էր և որոնց սպասում էր։ Հինգերորդ. Վերջում, երբ հաճախորդն արդեն ընդունակ էր առողջ դատելու, ես շարադրեցի իմ գործը, հենվելով նրա արդարամտության վրա։ Դիմեցի ավելի բարձր դրդապատճառների։ Առաջին հերթին բացատրեցի ես. Ուզում եմ, որ դուք իմանաք, որ ըստ իս նույնպես այստեղ անբարյացկամություն է թույլ տրված։ Մեր աշխատակիցներից մեկը ձեզ անհարմար վիճակի մեջ է դրել, զայրացրել և զզվեցրել է։ Այդպիսի բան չպետք է տեղի ունենար։ Ես ցավում եմ պատահածի համար և որպես ֆիրմայի ներկայացուցիչ ներողություն եմ խնդրում։ Երբ ես ձեզնից լսեցի այդ պատմությունը, ինձ վրա անկախ իմ կամքից մեծ տպավորություն թողեցին ձեր անաչառությունն ու ինքնատիրապետումը։ Իսկ այժմ, քանի որ դուք արդարամիտ և զուսպ մարդ եք, ցանկանում եմ ձեզ խնդրել, որ ինձ համար մի բան անեք։ Դա այնպիսի գործ է, որ դուք կարող եք կատարել ամենից լավ, որովհետև դուք դրա մասին ավելի շատ բան գիտեք, քան ուրիշ որևէ մեկը։ Ահա ձեզ հաշիվը։ Ես գիտեմ, որ կարող եմ ձեզ լիովին վստահել, այդ պատճառով էլ ստուգեք այն ինքներդ, ինչպես եթե մեր ֆիրմայի պրեզիդենտը լինեիք։ Ես որոշել եմ հարցի լուծումը թողնել ձեր հայեցողությանը։ Ինչպես որ ասեք, այնպես էլ կլինի։ Ստուգեց արդյոք նա հաշիվը, իհարկե, և հաճույքով։ Հաշիվները վերաբերում էին 150-ից մինչև $400, բայց արդյոք հաճախորդները գործն իրենց օգտին չորոշեցին։ Այո, նրանցից մեկն այդպես էլ վարվեց։ Նրանցից մեկը չցանկացավ ոչ մի ցենտ անգամ վճարել վիճելի կետի դիմաց, բայց փոխարենը մնացած 5-ը որոշեցին իօգուտ ֆիրմային։ Եվ ահա թե ինչն է հրաշալի։
Մոտակա 2 տարիների ընթացքում մենք նոր մեքենաների պատվերներ ենք ստացել այդ բոլոր 6 հոգուց։ Փորձն ինձ սովորեցրեց, ասում է Թոմասը, որ եթե հաճախորդի մասին հնարավոր չէ ոչ մի տեղեկություն ստանալ, միակ վստահելի հիմքը, որին պետք է հենվել, դա վերջինիս անկեղծ, ազնիվ, արդարամիտ համարելն է, և վստահություն հայտնելը, որ նա պատրաստ է սիրով վճարել այն, ինչ պարտավոր է, եթե միայն համոզված է հաշվի ճշտության մեջ։ Այս միտքը կարելի է այլ կերպ ձևակերպել, և թերևս ավելի հստակ։ Մարդիկ իրենք պարտաճանաչ են և ձգտում են կատարել իրենց վրա վերցված պարտականությունները։ Այս կանոնից շեղումները համեմատաբար փոքրաթիվ են, և ես համոզված եմ, որ նույնիսկ խարդախության հակում ունեցող մարդը շատ դեպքերում դրական վերաբերմունք կդրսևորի, եթե զգա, որ իրեն համարում եք ազնիվ, բարյացկամ և արդարամիտ։ Այսպիսով, եթե ցանկանում եք հակել մարդկանց ձեր տեսակետին, ամենալավն ընդհանրապես 10-րդ կանոնի կատարումն է. Կոչ արեք ավելի ազնիվ մխումների։ Գլուխ 11-րդ։ Այդպես են վարվում կինոյում և ռադիոյում, իսկ ինչու՞ չեք դուք էլ այդպես վարվում։ Մի քանի տարի առաջ Philadelphia Evening Bulletin լրագիրը դարձավ չարամիտ զրպարտչական կոմպանիայի օբյեկտ։ Տարածվում էին նրան արատավորող լուրեր։ Ռեկլամ պատվիրողներին ասում էին, որ այդ լրագրում չափազանց շատ են հայտարարությունները և չափազանց քիչ նորությունները, որն այլևս չի գրավում ընթերցողներին։ Պահանջվում էր անհապաղ միջոցներ ձեռք առնել, անհրաժեշտ էր բամբասանքներին վերջ տալ, բայց ինչպես։ Ահա թե ինչպես այդ արվեց։ Խմբագրական խորհուրդը մի պատահական օրվա լրագրերի հերթական համարներից կտրեց բոլոր բաժիններին վերաբերող ամբողջ տեքստային նյութը, դասակարգեց այն և հրապարակեց գրքի տեսքով։ Գիրքն անվանեցին «Մեկ օր», այն ուներ 307 էջ, այնքան, որքան ունի 2 դոլարանոց գիրքը։ Սակայն լրագրում այդ բոլոր տեղեկությունները, հոդվածները, ակնարկները և մնացած գրական նյութը տպագրվել էին մեկ համարում, որը վաճառվում էր ոչ թե 2 դոլարով, այլ 2 ցենտով։ Այդ գրքի լույս ընծայումը վարկերպով ցույց տվեց, որ տվյալ լրագիրը պարունակում է ընթերցանության համար հսկայածավալ հետաքրքիր նյութ։ Այն փաստերը մատուցում էր ավելի աշխուժ, հետաքրքիր և մատչելի ձևով, քան այդ կարելի էր անել անհամար քանակության թվերի և պարզապես պատմելու միջոցով։ Կարդացեք Քենեթ Գուդի և Ջեն Քաումփվանի «Ռեկլամի արվեստը բիզնեսում» գիրքը, և ձեր առջև կբացվի մի հրապուրիչ պատկեր։ Դուք կտեսնեք ռեկլամի վարպետներին աշխատանքի պահին, կտեսնեք, թե ինչպես են նրանք նպաստում դրամարկղի լցվելուն։ Գրքում նկարագրվում է, թե ինչպես Electrolux ֆիրմայի խանութում սառնարանի բաժնի վաճառողները գնորդի ականջի մոտ աննկատ կերպով լուցկի են վառում, որպիսի վերջինս ինքը կարողանա համոզվել, որ իրենց սառնարաններն աշխատում են անաղմուկ։ Ինչպիսի վայելուչ տեսք կունենաք, եթե Sears Roebuck ֆիրմայից գնեք Աննա Սորզենի ստորագրությամբ գլխարկ, որի գինը ֆիրմայի կատալոգում նշված է 1 դոլար 95 ցենտ, որ ըստ Ջորջ Ուելբոմի, այն բանից հետո, երբ խանութի ցուցափեղկում շարժվող ռեկլամը անջատվում է, այցելուների քանակը նվազում է 80%-ով, թե ինչպես է Percy White-ի գիրքը արժե թղթեր վաճառում այցելուներին, ցույց տալով արժե թղթերի 2 ցուցակ, որոնցից յուրաքանչյուրը 5 տարի առաջ գնահատվում էր 1000 դոլար։ Նա այցելուներին հարցնում է, թե որ ցուցակի արժե թղթերից կցանկանային ձեռք բերել։ 1-2 պատրաստ է։ Ներկայիս շուկայական գները ցույց են տալիս, որ բարձր են գնահատվում մի ցուցակում թվարկված արժե թղթերը։ Իհարկե, նրա սեփական։ Օգտվելով գնորդների հետաքրքրությունից, նրան հաջողվում է գրավել նրանց ուշադրությունը, թե ինչպես Միկի Մաուսը կարողացավ սողոսկել հանրագիտարան, և թե ինչպես խաղալիքների վրա գրված նրա անունը փրկեց ֆաբրիկային սննկացումից, թե ինչպես Eastern Airlines օդանավային ընկերությունը ամբոխ է հավաքում մայթին ցուցափեղկի մոտ, որտեղ ցուցադրված է Դուդլաս ուղերթային ինքնաթիռներից մեկի իսկական սարքատախտակը, թե ինչպես է Հարի Ալեքսանդրը քաջալերում իր շրջիկ գործակալներին սեփական արտադրանքի և մրցակցի արտադրանքի միջև բռնցքամարտի երևակայական մրցախաղի ռադիո ռեպորտաժի միջոցով, թե ինչպես է լուսարձակի ճառագայթը պատահաբար լուսավորում հրուշակեղենի խանութի ցուցափեղկը և նրա ապրանքների վաճառքը կրկնակի ավելանում է, թե ինչպես է ավտոմոբիլային Chrysler ֆիրման
իր մեքենաների վրա փղեր կանգնեցնում արտադրանքի ամրությունն ապացուցելու համար։ Նյու Յորքի համալսարանից Ռիչարդ Բորդենը եւ Ալվին Բուսեն վերլուծեցին առևտրական գործակալների հետ անցկացրած 15,000 հարցազրույց։ Նրանք գրեցին, ինչպես հաղթել վիճաբանության մեջ գիրքը, իսկ հետո նույն այդ գաղափարները շարադրեցին վաճառելու վարպետության 6 սկզբունքները դասախոսության մեջ։ Այնուհետև այդ դասախոսությունն էկրանավորեցին։ Ֆիլմը ցուցադրվեց հարյուրավոր խոշոր կորպորացիաներում վաճառքով զբաղվող գործակալներին։ Հեղինակները ոչ միայն բացատրում էին իրենց հետազոտությունների հիման վրա սահմանված սկզբունքները, այլ նաև ներկայացնում էին դրանք պարզապես տեսարաններ։ Նրանք խոսքուկրիվ էին վարում լսարանի ներկայությամբ, ցույց տալով, թե ինչպես պետք է վաճառել եւ ինչպես պետք չէ։ Մեր դարաշրջանը վառ տպավորությունների դարաշրջան է։ Բավական չէ պարզապես հաստատել ճշմարտությունը։ Ճշմարտությունն անհրաժեշտ է դարձնել աշխույժ, հետաքրքիր, դրամատիկ։ Դուք պետք է սովորեք օգտվել շահութաբեր ռեկլամից։ Այդպես են վարվում կինոյում, այդպես են վարվում ռադիոյում։ Դուք եւս պետք է վարվեք, եթե ցանկանում եք ձեր վրա ուշադրություն հրավիրել։ Ցուցափեղկեր ձևավորող մասնագետները գիտեն ցուցադրման եւ թատերականացման անդրդվելի ազդեցությունը։ Օրինակ, արնետների նոր տեսակի թույն արտադրողները խանութներին մատակարարեցին ցուցափեղկերի ձևավորման կոմպլեկտներ, որոնց մեջ երկու կենթանի արնետ կար։ Այդ շաբաթ, երբ ցուցադրում էին արնետներին, խանութների հասույթը 5 անգամ ավելացավ։ Ջեյմս Բ. Բոյնթոնը, American Welky ամսագրի աշխատակիցը, պետք է մանրամասն հաշվետվություն ներկայացներ շուկայի վիճակի մասին։ Նրա գնորդ ֆիրման բոլորովին վերջերս անց էր կացրել Քոլդեգրիմի առավել հայտնի մագնիշների տարածվածության մանրամասների ուսումնասիրության վրա։ Այդ ուսումնասիրության բացահայտված տվյալներն անհապաղ պահանջվեցին, քանի որ ցակել էր այդ արտադրանքի գնի անկման վտանգը։ Բոնթոնը գնորդի ռեկլամով զբաղվող խոշորագույն եւ հեղինակավոր մասնագետներից մեկն էր։ Եվ հենց առաջին անգամ Բոյթոնը անհաջողություն կրեց։ Երբ առաջին անգամ գնացի նրա մոտ, խոստովանում է Բոյթոնը. «Ես զգացի, որ ինձ շեղում են ուսումնասիրության ընթացքում կիրառված եղանակներին վերաբերվող ավելորդ վիճաբանության մեջ եւ ներքաշում են իրենց անվնաս համարվող խոսակցությունների մեջ։ Եվ նա էր վիճում, եւ ես։ Նա ինձ ասաց, որ սխալվում եմ, իսկ ես փորձում եի ապացուցել, որ իրավացի եմ։ Վերջապես ի գոհունակությունից ես կարողացա հաղթել, բայց իմ ժամանակը սպառվեց, զրույցն ավարտվեց, իսկ ես դեռևս ոչնչի չէի հասել։ Իմ հաջորդ այցելության ժամանակ որոշեցի գործել առանց աղյուսակների եւ թվային հաշվարարության։ Գալով այդ մարդու մոտ, ես տպավորիչ կերպով մատուցեցի փաստերը։ Երբ ներս մտա, նա հեռախոսով զրուցում էր։ Չսպասելով, որ նա վերջացնի, բացեցի ճամպրուկս եւ նրա գրասեղանի վրա դրեցի Քոլթրկմենի 32 անոթներից բաղկացած մարդկոցը։ Բոլոր մագնիշները նրան ծանոթ էին։ Դրանք նրա մրցակիցների արտադրանքի նմուշներն էին։ Յուրաքանչյուր անոթի վրա փոքրիկ պիտակ էր փակցված, որի վրա հանրագումարի էին բերված առևտրական վերլուծության արդյունքները։ Եվ յուրաքանչյուր պիտակ համառոտ եւ գունեղ կերպով ներկայացնում էր արտադրանքի պատմությունը։ Իսկ ինչ եղավ հետո։ Այնուհետև այլևս ոչ մի վիճաբանություն չեղավ։ Տեղի ունեցավ ինչ որ նոր, ինչ որ մի բոլորովին այլ բան։ Նա վերցրեց սկզբում Քոլթրկմենի 1 անոթ, այնուհետև 1 ուրիշը եւ սկսեց կարդալ պիտակները։ Սկսվեց բարեկամական զրույց։ Նա լրացուցիչ հարցեր տվեց, որոնք վկայում էին իր խոր հետաքրքրասիրության մասին։ Սկզբում նա ինձ տվել էր միայն 10 րոպե ժամանակ փաստերը շարադրելու համար, բայց անցան այդ 10 րոպեները, հետո 20, 40, ի վերջո 1 ժամ, իսկ մեր զրույցը դեռ շարունակվում էր։ Ես այս անգամ էլ էի բերել նույն փաստերը, ինչ որ անցյալ անգամ, սակայն այժմ ես դիմեցի դրանց թատերականացմանը, նյութի տպավորիչ մատուցմանը, և տարբերությունը եղավ հսկայական։ Այսպիսով, եթե ցանկանում եք մարդկանց հակել ձեր տեսակետին, կատարեք 11-րդ կանոնը։ Թատերականացրեք ձեր գաղափարները, մատուցեք դրանք տպավորիչ ձևով։ Գլուխ 12-րդ։ Եթե ուրիշ ոչինչ չի ազդում, փորձեք սա։ Չարլզ Շվաբին պատկանող գործարանում մի արտադրամասի պետք կար, որի բանվորները
հերթափոխային առաջադրանքները չէին կատարում։ «Ինչպես կարող է պատահել, հարցրեց Շվաբը, որ ձեր նման գործարար մարդն ի վիճակի չի հասնելու առաջադրանքների կատարմանը»։ «Չգիտեմ», պատասխանեց ինժիները։ «Ես համոզել եմ բանվորներին, շտապեցրել, հայհոյել, զայրացել եմ նրանց վրա, նզովել նրանց և սպառնացել աշխատանքից հեռացնել, բայց այդ ամենն ապարդյուն է. Նրանք պարզապես չեն ցանկանում աշխատել ինչպես որ պետք է»։ Զրույցը տեղի էր ունենում օրվա վերջում, հենց կեսգիշերային հերթափոխից առաջ։ «Մի կտոր կավիճ տվեք ինձ», ասաց Շվաբը։ Այնուհետև շրջվելով դեպի կողքի բանվորը հարցրեց. «Որքան զուլվածք է տվել այսօր ձեր հերթափոխը»։ «Վեց»։ Այլևս ոչ մի բան չասելով, Շվաբը կավիճով հատակին մի մեծ վեց գրեց և հեռացավ։ Երբ գիշերային հերթափոխի բանվորները եկան, տեսան վեց թիվը և հարցրին, թե այդ ինչ է նշանակում։ «Այսօր եկել էր ինքը, տնորենը», պատասխանեց ցերեկային հերթափոխի բանվորը, հետաքրքրվեց, թե որքան զուլվածք ենք տվել, ասացինք վեց, նա կավիճով գրեց հատակին։ Հաջորդ առավոտյան Շվաբը կրկին անցավ ձուլման արտադրամաս։ Գիշերային հերթափոխը ջնջել էր վեց թիվը և փոխարինել էր այն մեծ յոթ թվով։ Ցերեկային հերթափոխի բանվորները գալով, տեսան հատակին կավիճով նկարված մեծ յոթը։ «Ուրեմն այդպես, նշանակում է գիշերային հերթափոխն իրենց ցերեկայինից լավ է համարում»։ «Դե լավ, նրանք գիշերային հերթափոխին ցույց կտան, նրանք եռանդով գործի կպան, իսկ երեկոյան հեռանալիս մի հսկայական հպարտ 10 նկարեցին հատակին»։ Աշխատանքի տեմպը սկսեց աճել։ Շուտով այդ հետ մնացող արտադրամասն առաջ անցավ գործարանի մնացած բոլոր արտադրամասերից իր արտադրողականությամբ։ Սկզբունքը խոսքը տանք Չարլզ Շվաբին։ «Որևէ գործ անել տալու լավագույն միջոցը, ասում է Շվաբը, մրցակցության խրախուսելն է. ես նկատի ունեմ ոչ թե ստոր, շահադիտական մրցակցությունը, այլ գերազանցության հասնելու ձգտումը»։ «Կիրառել գերազանցության հասնելու ձգտումը, մարտահրավերը, ձեռնոց նետելու ցանկությունը, սրանք հոգով ուժեղ մարդկանց վրա ազդելու անսխալ միջոցներ են»։ Եթե Թեոդոր Ռուզվելտին մարտահրավեր չնետեին, նա երբեք չէր դառնա Ամերիկայի Միացյալ Նահանգների պրեզիդենտ։ Բոլորովին վերջերս Կուբայից վերադարձած խիզախ ձիավորը առաջադրվեց որպես Նյու Յորքի նահանգապետի թեկնածու, սակայն նրա քաղաքական հակառակորդները հայտնաբերեցին, որ իրավաբանական տեսակետից նա այլևս այդ նահանգի բնակիչ չի համարվում, և Ռուզվելտը վախեցած պատրաստ էր հանելու իր թեկնածությունը։ Այդ ժամանակ Թոմաս Քոլիեր Փլաթը նրան մարտահրավեր նետեց։ Անսպասելիորեն Ռուզվելտի կողմը շրջվելով, նա հնչեղ ձայնով ասաց. «Միթե Սան Խուանի բարձրունքի հերոսը վախկոտ է»։ Ռուզվելտը շարունակեց պայքարը, իսկ մնացյալը պատմության սեփականությունն է։ Այդ մարտահրավերը ոչ միայն փոխեց նրա կյանքը, այլև իրական ազդեցություն գործեց մեր երկրի պատմության վրա։ Չարլզ Շվաբը գիտեր, թե ինչպիսի հսկայական ուժ ունի մարտահրավերը։ Դա հայտնի էր նրա Բոս Փլաթին և Էլ Սմիթին։ Նյու Յորքի նահանգապետ եղած ժամանակ Էլ Սմիթը ստիպված եղավ բախվելու նույնպիսի մի խնդրի հետ։ Դևիս Այլենդից արևմուտք գտնվող ամենավատահամբավ Սինգ-Սինգ բանտն այդ ժամանակ պետ չուներ։ Բանտի պատերից ամեն տեսակ բամբասանքներ և սոսկալի լուրեր էին տարածվում։ Սմիթին անհրաժեշտ էր ուժեղ մարդ, որն ի վիճակի լիներ կառավարել Սինգ-Սինգը, երկաթյա մարդ։ Բայց որտեղից կարելի էր այդպիսի մարդ գտնել։ Սմիթը Նյու Հեմպտոնից իր մոտ կանչեց Լուիս Լուեսին։ «Ինչ եք մտածում Սինգ-Սինգի պետը դառնալու մասին»՝ հարցրեց նա, երբ վերջինս ներկայացավ իրեն։ «Այնտեղ փորձառու մարդ է պետք»։ Լուեսը կորցրեց խոսելու ընդունակությունը։ Նա հասկանում է Սինգ-Սինգում իր նշանակման հետ կապված վտանգը։ Այդ նշանակումը կրում էր քաղաքական բնույթ և կախված էր քաղաքական իրադրության անկայունությունից։ Պետերը գալիս գնում էին, նրանցից մեկը դիմացավ ընդամենը 3 շաբաթ։ Ինքը պետք է մտածեր իր կարիերայի մասին, արժեր արդյոք փորձության գնալ։ Եվ այդ ժամանակ Սմիթը, նկատելով նրա երկմտանքը, հենվեց աթոռի թիկնակին, ժպտաց և ասաց. «Երիտասարդ, վախենալու համար ես ձեզ չեմ կշտամբում, դա վտանգավոր աշխատանք է, պետք է ուժեղ մարդ լինել հանձնառնելու և դիմանալու համար»։ Ինչպես տեսնում եք, Սմիթը մարտահրավեր նետեց, այնպես չէ։
Լուեսի սրտովն էր այդպիսի գործի ձեռնամուխ լինելու գաղափարը, որտեղ պահանջվում էր ուժեղ մարդ։ Եվ նա ընդունեց այդ նշանակումը և մնաց իր պաշտոնում, ընդ որում ոչ թե պարզապես մնաց, այլ դարձավ բանտի ամենանշանավոր պետը, որպիսին երբևէ գոյություն է ունեցել։ Նրա 20,000 տարի սինգ-սինգում գիրքը վաճառվեց 100 հազարավոր օրինակներով։ Նա ելույթ էր ունենում ռադիոյով։ Բանտային կյանքի մասին նրա պատմությունները տասնյակ կինոֆիլմերի համար նյութեր են տվել։ Իսկ հանցագործների մարդկայնացման մեթոդները հրաշքներ էին գործում և վերափոխվեցին բանտային ռեֆորմի։ «Ես երբեք չեմ տեսել», ասում է Հարվիսը Ֆայրեսթոունը, նշանավոր Ֆայրեսթոուն Թյուր ընդ Ռաբեր Քոմփանիի ֆիրմայի հիմնադիրը, որ միայն այնպիսի խթանի օգնությամբ, ինչպիսին աշխատավարձն է, հաջողվեր ընտրել կամ պահել որակյալ կադրերի։ Ես կարծում եմ, որ կարևորը խաղային պահն է։ Հատկապես այդ է սիրում յուրաքանչյուր ոք, ով ցանկանում է առաջադիմել։ Ինքնադրսևորման հնարավորություն, սեփական արժեքը ցույց տալու, գերազանցության հասնելու, հաղթելու հնարավորություն։ Ահա թե ինչու են այդքան մեծ ժողովրդավարություն վայելում բազմապիսի մրցումները՝ քայլելու, ճչալու, կարկանդակ ուտելու։ Ի հայտ է գալիս ցանկություն հասնելու գերազանցության, ցանկություն զգալու սեփական նշանակալիությունը։ Այսպիսով, եթե ցանկանում եք հոգով ուժեղ և համարձակ մարդ հակել ձեր տեսակետին, կատարեք 12-րդ կանոնը։ Մարտահրավեր նետեք, դիպեք զգայուն թելերին։ Ամփոփում 12 կանոն, որոնց կատարումը թույլ է տալիս մարդկանց հակել ձեր տեսակետին։ Կանոն առաջին. Վեճում հաղթելու միակ միջոցը նրանից խուսափելն է։ Կանոն երկրորդ. Հարգանքով վերաբերվեք ձեր զրուցակցի կարծիքներին։ Երբեք մարդուն մի ասեք, որ նա իրավացի չէ։ Կանոն երրորդ. Եթե իրավացի չեք, ընդունեք արագ և վճռականորեն։ Կանոն չորրորդ. Ամենասկզբից հավատարիմ մնացեք բարեկամական տոնին։ Կանոն հինգերորդ. Ստիպեք ձեր զրուցակցին անմիջապես պատասխանել «այո»։ Կանոն վեցերորդ. Թող ավելի շատ ձեր զրուցակիցը խոսի։ Կանոն յոթերորդ. Ձեր զրուցակիցը կարծի, որ տվյալ միտքը պատկանում է իրեն։ Կանոն 8-րդ. Անկեղծորեն ճանաչեք իրերին նայել ձեր զրուցակցի տեսակետից։ Կանոն 9-րդ. Կարեկցանքով վերաբերվեք ուրիշների մտքերին և ցանկություններին։ Կանոն 10-րդ. Կոչ արեք ավելի ազնիվ մղումների։ Կանոն 11-րդ. Թատերականացրեք ձեր գաղափարները, մատուցեք տպավորիչ ձևով։ Կանոն 12-րդ. Մարտահրավեր նետեք, դիպեք զգայուն թելերին։